subtract those, it still came out to like 25 or 30%, which is good, and it's sort of what we've been finding. So I was here a year after Armenia was set up in 2016. I get a nice visit to the medical school, to the Molecular Biology Institute, and most important for this project was a trip to Artsakh. And of course, it's a 6-hour drive over the mountains, and that we stopped so I could have my picture taken at near Mount Ararat. Of course, you can't go there across the border, but I had never been in this part of the world ever before. And here I'm standing in front of, I guess, the main government building where we met with Mr. Haratunian, who I think, if I'm getting it right, he was the prime minister at the time. Now he's the president. I don't know, was that building bombed? Or is it still there? No, okay. I think the hotel I stayed at was, yeah, just horrible. I mean, little did we know what we were facing in the next few years, obviously. But we got his agreement to, you know, for some of the population to give their blood for preparation of DNA, and that's what led to this current project. Obviously, we're not getting any more now, but we hope to in the future. So we got about 200. Some of them didn't meet our quality control for further testing. Ended up with about 146. These are people with documented Artsakh ancestry going back to the 4 grandparents. We don't know much about them clinically. They're all anonymous to me, which is the way it should be. But they were all adults, unselected for any particular medical condition. Most were just going in for their yearly checkup, probably. There may be a mixture of a few with heart disease and hypertension and things like that. We did genotyping, so this is not DNA sequencing, which is what Aida's project was. Here you're doing targeted testing for single letter changes of the genetic code, single nucleotides. And the chips shown here, they're very expensive, and that's what the grant paid for. They have about 1 million probes for each of these things per chip. And that's called genotyping. It's different than sequencing. And you end up with, you know, terabytes of data to go through. I had to limit it, especially since we didn't have much time before this meeting. So we decided to only look at those mutations that had a minor allele frequency. That means it's the less frequent letter of the genetic code within that group of 146 people of 0.5%. There's an equation we use, you know it, the Hardy-Weinberg equation in genetics that every student has to get tested on when they're in college. Basically, you can multiply that number by 2 to get the carrier rate. So we looked at anything that had a carrier rate of 1% or greater in that population. The surprise, as I'll show you, some of them were orders of magnitude higher than that. We never would have expected anything like that, and I'll tell you. For now, we've limited to just 3 categories. I'm only going to focus on 2, hearing loss because of the successful cochlear program, a little bit on cardiovascular disease and cancer. Most of these have not even been analyzed yet, and I don't want to go out on a limb with them. So let's start with hearing loss. This is Dr. Ishiyama again with a little girl he operated on who now for the first time can hear sounds. As I mentioned, I think there have been at least 200 of these operations. But to my knowledge, none of them have had genetic testing. I'm not surprised, but in the West, it's standard of care. Any baby or adult diagnosed with deafness, I mean, you don't force them, but you offer them genetic testing. It's important because some of the diseases have other complications like blindness. Also, if the couple's going to have more children, this will give them the recurrence risk once we know the gene. But that hasn't happened here, and I think that would be a great benefit. So we haven't tested Akira's patients yet, but we did it in this Artsakh cohort. I am somewhat familiar myself with the hearing loss genes. I was involved in this project in Los Angeles when they started newborn screening for hearing loss, which is done by an evoked response, you know, on the skull of the baby. There's a lot of false positives, so we did follow-up genetic screening for those. So I've done some DNA testing on a population level for hearing loss. The genetics of hearing loss is incredibly complex. This is a book I have on my shelf. It's 600 pages long. There must be well over
200 mutations and genes for hearing loss and new ones being found all the time. But to summarize the main features, 80% of prelingual hearing loss, that means the babies have not even started to speak yet, so it's really congenital. 80% of those are genetic. I'm sure a lot of Akira's patients have a genetic cause, especially if the parents are not deaf themselves, or even if they were. 70% of those are non-syndromic. Many cases of deafness are part of a syndrome where they have, you know, abnormal limbs or ears or kidneys. Those are a lot different. We're just focusing on the single gene ones now. And I think there's way more than 125 genes. The most common one in the West is this GJB2, counts for about half of the congenital cases of profound bilateral deafness. And we found it on our study too, as I'll show you. So this is the Excel table of the ones I felt like showing. I'm sorry, it's a little small. The GJB2 at the top was in the same carrier frequency that we have in the West. So that's not a big deal, but it should be a target of screening here. The others, if you can combine the second to last column, are really different. That USH-DA, that's for a disease called Usher syndrome, where they not only have deafness but also blindness. Not right away, but they will lose their vision. I don't know what the math is here. It looks like it's 100 times higher, maybe 1,000 in the ARTSOC cohort. The next one is for a disorder that also has abnormalities of the mouth and the teeth. Huge difference. Now, our cohort's small, so some of these statistics could be a little off, but with that big a difference, they can't be that far off. Another Usher gene you can see, and some others at the bottom. It would be important to know if these patients had each of these diseases. For example, if they have Usher, they need to be seeing an ophthalmologist regularly. So that could be a target of screening. Cardiovascular, most of this is still being confirmed, but there's one gene, CBS, that is probably the biggest thing I'm talking about. I almost didn't choose to look at it. It causes a genetic disease called homocystinuria. It's really a biochemical genetic disease like PKU. I'll give you the symptoms in a moment. It's mostly treated by metabolic geneticists, biochemical geneticists. It's rare. It's not such an issue in the United States because it's one of the 50 diseases that we are included in newborn screening. So all the babies are detected and then they get the proper follow-up and treatment. Here, of course, it's not. You don't do the highly expanded newborn screening because it requires very fancy instruments that cost a fortune. So many of these patients are walking around well into adulthood not knowing that they have it, and I'll tell you what the risk is. It does involve cardiovascular. This is the biochemical pathway. It's in the methionine pathway, degradation pathway. That's an amino acid that is in the protein that you eat. And the enzyme right in the middle is called CBS there. That converts a product of methionine to cystathionine and then cysteine, which gets reincorporated into new proteins. If that enzyme is defective due to a mutation, homocysteine builds up in the blood and the brain, and it causes these various symptoms where they're highly variable. Not every patient has all of them. For those practitioners who know Marfan syndrome, they can look like Marfan. They can be tall, have the long spidery fingers, but not always. Some have a low IQ, some don't. A lot of them get dislocation of the lens, subluxation it's called, but not all of them. They can have osteoporosis, but none of those conditions are of interest to me for population screening. The main symptom was arterial and venous thromboses, and this is very common and very serious, can even cause sudden death. So it's due to abnormalities in the blood vessel walls and the clotting system. It can be in both the arteries and the veins, and it causes strokes, heart attacks, sudden death in it for at least 40% of the patients. So it's one of the most common symptoms. And if the patients don't have the other symptoms, they've never come to anyone's attention. They're not seeing a cardiologist, and they could just
die of a heart attack, and of course it would be written off as just atherosclerosis. No one would even think it was homocystinuria. So given the high carrier frequency, I didn't point it out, it's 50 times higher than in the background general European Caucasian population. So it would no longer be such a rare disease here. It probably just is unrecognized. I think it would be unrecognized in the United States too, except that it's picked up on newborn screening. The advantage of picking it up is that the treatment is fairly easy. I mean, it's not pleasant. The low methionine diet is not great. But about half the patients are responsive to vitamin B6. On that pathway I showed you, I forgot to point out, B6 is a cofactor for this enzyme. So sometimes you're cured just by taking a daily vitamin. There's other drugs like betaine and so on. And then, of course, you need to be on surveillance for vascular disease, so surgery could be done as needed. So I think this could be an immediate target of some kind of population screening if the resources were available and people were interested. I'm quite experienced with population screening already. When the cystic fibrosis gene was discovered in the early 1990s, I got a grant from NIH, our NIH, I know you have an NIH too, to do a pilot study of whether we could identify carriers in the general population. Unlike you, where FMF is the big one, for us, CF is the most common potentially lethal recessive disease in North America. And it was quite successful, and it led to a consensus that all pregnant couples should be offered CF screening, and we've been doing that since 2001. During our study, we wanted to make the testing very cheap, so we developed these little strips that had probes for, in this point, 6 of the mutations. Later, we expanded it to 16. Once it was rolled out nationwide, the company Roche started making them, and these have 50 probes on them. So that's highly multiplexed. I'm showing you this because I think this could be a cost-effective way to do screening in Armenia and Artsakh. I use the same technology now to look for the 12 most common mutations in the MEFV gene of FMF. And this is the latest thing, so this is why I've had to keep updating my slides. So Evgeny at University of Washington has already developed a PCR-based test for one of the 2 mutations we found. He could easily do the other one. The normal, you're supposed to have T at that position. The one in the middle there is a heterozygote, and the one in the third lane is a homozygote. He then expanded it to the strip method that I showed you before. He's done this in his own lab. So very cheap. You know, we spent at least $50,000 doing the genotyping. This test could probably be done for under $1, maybe even for pennies if it was mass produced. And I mentioned Evgeny, he's not a human geneticist, he's a microbiologist. These are not human genetic genes, but these are strips he did for his microbiology research that are multiplexed. In other words, there's several genes on each of the strips. So I think if we roll out this kind of screening, and once these studies go further and are confirmed, hopefully we would have an inexpensive strip. These are like dipsticks you use for urine or home pregnancy test, but it would be highly multiplexed and also have mutations for maybe the hearing loss genes or some of the other, or familial cancers, whatever we can confirm. So there are some limitations. Our cohort was not huge, you know, so statisticians might object. It was all done on microarrays. We're trying to confirm those now by other methods like sequencing. We have to further annotate which ones are truly disease-causing. That's why I didn't want to present them yet. But once they're confirmed, we could extend it maybe to couple carrier screening like we did for cystic fibrosis, maybe newborn screening, which is not being done, and of course extension to the larger Armenian population, both here and other regions besides Artsakh, and the diaspora. And hopefully if I can get the Los Angeles diaspora interested, there might be some more funding. Eric Israelian is very good at fundraising, as you know. He happens to be the chief of our division of gastroenterology, which is the home of the FMF clinic. And I work closely with him. And here he's shown at one of his fundraising events. You may recognize the person on his right.
certainly the wealthiest Armenian in Los Angeles, if not the world, certainly the most famous. He is on good terms with her and has gotten some funds. He knows nothing about this work yet. I'm presenting it here for the first time. These are the acknowledgments, and I already told you our co-workers, and thanks to all of them and the funders. I want to say a few words why ARTSOC. In a way, it fits the 3 goals I showed you before, because we said various regions. Clearly, ARTSOC has other things on its mind right now. We're very mindful of that. They're trying to survive day to day. Why do they care about this now? Well, I hope even these preliminary results might be well received by them. We have spoken with the Minister of Health, who hoped to be at this meeting but obviously couldn't come, and he is still supportive. Obviously, when you're facing a potential genocide, do you really care about some genetic disease risk that might happen in 30 years? But I hope this shows several things. One, that the ARTSOC population exists and maybe raise its profile in the scientific world and then the whole world. Second, that they've been wonderful world citizens with all their hardships contributing to this work with no immediate direct benefit to them. And also, maybe that there is a future. They're worrying right now about where tomorrow's dinner is going to come from. But they're also engaged in worrying about future genetic disease risk for their children, which means there must be a future. And hopefully there will be with all the support we have. I didn't know what the motto or tagline would be for this meeting until I got here. Together we can do more, but I think it fits this project, which has involved ARTSOC, Armenia, and the diaspora, and people like me who are not even Armenian, but are now proud to be part of it. So thank you again. Dr. Grody, thank you very much. It was a wonderful presentation. I don't know how much time we have, but I expect a lot of, someone is doing something like this, so it means we have another half an hour. So, boom. Yeah. Wayne, thank you so much. What an interesting talk. A little bit out of the scope, but something that you probably deal with and know better than the rest of us. When we test patients for the couples for genetic diseases, and they are discovered to have FMF genes or CF, what is the recommendation? Because a lot of the times in Armenia they would say, what are we going to do? We're still going to get married, we're still going to have children, and they are going to have a fourth of them are going to have the disease. And what is your view on this? Oh yeah, I deal with that on many levels, so thank you, and so glad to see you again as well. So you're talking mainly about carrier screening of couples, where if both couples are carriers, like you said, they have a 1 in 4 risk, the next step is to offer them prenatal diagnosis by amniocentesis. If the fetus did inherit both parental mutations, then you offer them pregnancy termination. Now, you probably know in the United States, this is no longer so easily available. Half the states, it's totally banned now. By the way, I will not visit those states anymore. I'll come to Armenia instead. So, so you have to counsel them that way. Also, some couples, for religious reasons, don't want to do pregnancy termination, but the geneticists here know there's other ways to get around that. You can do pre-implantation diagnosis and things like that. I think you're also addressing kind of the stigma. The advantage of knowing these things, for FMF, as you know, the treatment is so easy. That's why it's so tragic to go undiagnosed and have kidney failure. That should never happen anymore. This homocystinuria is probably happening silently and nobody knows about it. So I hope we can convince the people here of reproductive age that this can give you a child who could have very severe symptoms. If we identify them right away at birth, we can avoid those symptoms. The stigmatization of genetic disease we see in all ethnic groups.
Even in the United States, the African American community has actually been resistant to genetic testing for sickle cell, which is the first genetic disease ever diagnosed, ever described by Linus Pauling, 80 years ago. But the education has been not good, and they feel it's like an attempt to stigmatize the black population or even genocide. So however you approach this, you've got to be very sensitive to local cultural norms. So thank you. Thank you. Other questions? Diane Hadidzian, research advocate from UCSF Yes. in California. A sister school. Okay, yes. Yeah. Thank you for that. You didn't talk much about cancer, but I saw Lynch syndrome on the slide. Yes. And the last meeting here 5 years ago, another gentleman who was in charge of all genetics for Kaiser in Southern California, I've forgotten his name, did a study with LA-based mothers and daughters with breast and ovarian cancer, and Lynch syndrome came up there. So my question is, do you collaborate with other researchers who are doing this type of work so that we can kind of put it all together in the mosaic of the big picture? Great question, and yes, the Lynch, the only reason I didn't show it, it hasn't been confirmed, and I don't want to scare everybody. Obviously that one, they would have earlier colonoscopies. It would be, the gentleman you're talking about is here, Mike, and he's the one who wrote the paper on BRCA, and he's done great work, and it's strange, we only get together in Armenia, unfortunately, even though we're both in Los Angeles, but we'll try to improve that. Yeah, and also working with Arson's group and all the groups here, it's very important. No one of us can do it alone. Thank you for the talk. Thank you. Kohar Kessian from Glendale Community College. I'm a nursing professor. Is there a relationship between disseminated intravascular coagulation and this is the first time I heard about this. Homocysteine. Yes. I don't think it's the same mechanism. She's talking about DIC, which some very sick patients, especially with sepsis, can get that. This is a more fundamental problem with the elastic fibers in the blood vessels and with the clotting proteins. So I think DIC is more a secondary effect of all the damage from the sepsis. But good question. I'm not an expert on that. So. Thank you. Okay. I have two questions, actually. Oh, these are going to be the tough ones. Yeah, no way. So actually, I was very interested with these CBS2 mutations. Do you have any data whether they are also associated with COVID severity, given their participation in thrombosis and vascular problems? Oh, excellent. You mean the patients who have somehow linked between homocystinuria and COVID. That's a good question. Severity. I know homocystinuria patients, even if they're under treatment, they do have to be careful not to have a prothrombotic threat. Like the women are told not to be on birth control pills. If they go into surgery, you have to be careful. I haven't actually heard about COVID. As you know, thrombosis has been a big part of that. What I have followed is more in the FMF world, since, the end stage of COVID, the guys dying in the ICU of this cytokine storm, to me, it reminds me of an FMF attack. It's worse, of course. So they have tried colchicine. I thought it would work. It didn't work at all. So. Thanks. And the second question. So actually, we, for a long time, tried struggling to get genomics research infrastructure in Armenia to be established. Finally, this year we got a big grant to actually build a genome research center. We will get an instrument, NextSeq, Illumina NextSeq 2000. Yes. Also, we, for last 2 years, very actively use nanopore sequencing for COVID research, as well as we're trying to develop a new full-length MVFE gene screening for mutations also for FMF patients. But during all those times, we had kind of an opposition or argument that we probably don't need to spend this much money in Armenia because people around the world like you, like
Mkhitar and others are working on Armenian genetic, or on the research related to Armenian genomes and genetic programs. But what do you think, in your personal opinion, should we have it here as well, and do research in Armenia and with Armenian patients and population? Yeah, it's a great question. I mean, since these are, FMF is called the Armenian disease, I don't call it that, and these others that I've shown seem to be in higher frequency, you have to involve the affected population. Of course, we have the diaspora, but it means more to have it based here. That's why Armenia, one half of it is based here. I know your limitation is usually expensive instruments. I mean, I have it too. I have to argue with our hospital all the time, but these sequencers can cost $1 million each, and the chemicals cost a fortune, so every time you turn it on. So I know that's a problem. I know from other colleagues I've met here that I think since the Ukraine war, you're having trouble getting support from Illumina because it used to come via Russia. So I know a lot of, Illumina makes the sequencers. They're in San Diego. I'm going to try to correct that if I can. So there are many levels where I think we can work together. If it's an expense issue, maybe we can do that on our side. Eventually, the testing and screening is going to be done here, so it has to be made cheaply. And the primary research to identify what we should even be looking at, that has to be done by researchers everywhere. And, you know, I have another day job besides Armenia, so I can't put my full attention on this, whereas people here could. So, and we want to work together. Thank you. So, thank you very much. On behalf of organizers, don't go anyway. Okay. But I think I will do this, and we will share a microphone, right? Yes, good. So, on behalf of organizers of this wonderful event, I would like to present you with certificate of appreciation for, as a honored guest speaker, for participating, impacting, and knowledge and expertise sharing with participants of this event. Dr. Grodis, thank you very much. Now, I think, Thank you, Arsen, and everyone. This will go on the wall of my clinic, so my FMF patients can see another it. one to list of your longer Oh, words. thank you. This will be a high place. Thank you. Yeah, before short break, short announcement. So once again, reminding about the CME for international participants. There is a CME section on the website. You can see it here, 6imca.am. So you can go there, find the relevant part, and fill it in. For Armenian participants from local field, you can find the special forms there. Please fill in to have the credits for the local field. There are abstract books up there, so if you still don't have it, try to touch it and take it with you. It's a really good one. And we have a new initiative together with BIL organization of students of Armenia. It's a mentorship program, and whoever is interested, from the speakers, from the potential mentors being here, you can leave your visit cards there. Upstairs on the second floor, they have a special box there, and if you would like to guide them, to help them with publishing anything, so please feel free. So this was it. We have a very short break, let's say up to... No, not like that. Like 10 minutes, okay? Be here sharp.
Ընկերներ, խնդրում եմ նստել։ Սկսում ենք։ Սկսում ենք։ Սկսում ենք։ Իմ հոգին բոլոր հոգիներից լուրջ ճանաչեց քեզ Սիրտը իմ հազարավոր սրտերի մեջ քոնին դարձավ քեզ Երկուսով երջանկությանը մոտեցող երկու անուն Հակառակ չենք լինելու այլ հավիտյան իրար հանում Ամենան մոտը իմ սրտին դու ես Ամենան առաջինը ով ինձ զգում ես Ամենան կարևոր երազանքն ես Կյանքն ես իմ, թանկն ես իմ, ամենան Ես ուզում եմ, երազում եմ, որ զգացմունքս չունենար վերջ Որ կարդամ ճակատագիր դարձած անունդ իմ սրտի մեջ Երբ որ քեզ եմ պատահում ես զգում եմ կա հավերժություն Միավոր ու մենք դառնում ենք անբաժան անվերջություն Ամենան մոտը իմ սրտին դու ես Ամենան առաջինը ով ինձ զգում ես Ամենան կարևոր երազանքն ես Կյանքն ես իմ, թանկն ես իմ Ամենան Ամենան մոտը իմ սրտին դու ես Ամենան
համագումարի երրորդ օրվա նախագծված միջոցառումներին եւ ավանդույթի համաձայն երրորդ օրը դա նվիրված է Հայաստան-Արցախ Սփյուռք համագործակցության ծրագրերին։ Այս տարի պատիվ ունենք անցկացնել մի նոր, այսպես ասած, ձևով քննարկում, որի ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրերը առաջիկա 25 մինչև 2025 թիվը եւ ակնկալիքները դիասպորայի հետ համագործակցության կներկայացնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, Արցախի նմանատիպ ծրագիրը մինչև 2025 թիվը կներկայացնի Արցախի առողջապահության նախարարը եւ անշուշտ Սփյուռքի կողմից նախատեսվող իրականացված ծրագրերի մասին կխոսի եւ ապագայի համագործակցությունը կներկայացնի ամիկի նախագահան։ Ուրեմն թույլ տվեք հրավիրել առողջապահության նախարար Տիկին Անահիտ Ավանեսյանին։ Պարոն Սեպելյան, խնդրեմ եւ իհարկե մենք կապի մեջ ենք Արցախի հետ, չգիտեմ, ունենք հնարավորություն, որ մենք տեսնենք այստեղից նախարարին, եթե կարելի է միացրեք։ Շատ լավ։ Որ միանա, արդեն մենք բոլորս կողջունենք։ Շնորհակալություն։ Թույլ տվեք նախ եւ առաջ ես խոսքը հանձնեմ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին։ Հիմա ես միացնեմ Միկրոֆոնս միացնեմ, այնտեղ միկրոֆոնը միացրեք։ Արցախի առողջապահության համակարգի այսօրվա իրավիճակի մասին եւ ապագայից 2025 մինչև թվականի ծրագրերի վերաբերյալ խոսք ունենա Արցախի առողջապահության նախարար Վարդան Թադևոսյանը։ Ողջունենք պարոն նախարարին։ Այո, մենք միասին ենք, եթե կարելի է ձայնը ժամանակավոր անջատեք այդտեղ Արցախից, որ մենք հերթականությամբ կարողանանք շարունակենք աշխատանքը։ Տիկին նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Բաբլոյան, շնորհակալություն նման հնարավորության համար, նախ իմ ողջույնները պարոն նախարար ձեզ, ուրախ եմ, որ դուք եք մեզ հետ։ Ես կփորձեմ համառոտ կերպով ներկայացնել Հայաստանի առողջապահական համակարգի զարգացման հնգամյա մեր ռազմավարությունը, որովհետև կարծում եմ ցանկացած համագործակցություն կարող է լինել, եթե հստակ է, թե մենք ինչ ենք ուզում, եւ այդ երբ որ ունենք հստակ նկարագիրը, թե ինչ ենք ուզում, արդեն դրա շուրջ շատ ավելի դյուրին է գտնել լուծումներ, թե ինչպես պիտի միասին աշխատենք դրան հասնելու համար։ Կուզեի ընդգծել հատուկ կերպով, որ այս տեսլականն էլ, թե մենք ինչ ենք ուզում, ձևավորվել է նաև շատ ակտիվ մասնակցությամբ մեր Սփյուռքի հայրենակիցներից եւ էքսպերտային կազմով եւ հետագայում քննարկումների ձևաչափով մշտապես բաց ենք եղել լսելու առաջարկությունները։
Ես շատ կարճ անդրադարձ կկատարեմ Հայաստանի առողջապահական իրավիճակին, որովհետև կարևոր է ունենալ հստակ գնահատականը, որտեղ ենք մենք այսօր, ինչպիսի հիվանդացության բեռ ունենք մեր երկրում, ինչ խնդիրներ ունի մեր համակարգը, ինչ ձեռքբերումներ ունի մեր համակարգը, որովհետև նաև սրա մասին է շատ կարևոր խոսել, ճիշտ գնահատել, օբյեկտիվ եւ հասկանալ, թե ինչն է լավ աշխատում մեր երկրում եւ ինչի վրա պիտի կառուցենք։ Ես մի քանի սլայդեր կան, որոնք որ անգլերեն են այսպես ուշադրության կենտրոնում պահելու համար, ես իհարկե ամբողջությամբ մանրամասն չեմ ուրեմն անդրադառնա բոլոր ենթակետերին, բայց կուզեի, որ ձեզ համար այսպես պատկերավոր լիներ, թե ուրեմն ինչ հիվանդացության բեռ ունենք, որոնք են մեր հիմնական ոչ վարակիչ հիվանդություններով ծանրաբեռնվածությունը։ Իհարկե մինչև կովիդը մենք բոլորս պատկերացնում էինք, որ ամբողջ աշխարհում հիմնականում հիվանդացության եւ մահացության բեռը այլևս զարգացած երկրներում ոչ վարակիչ հիվանդություններն են, բայց իհարկե կովիդը պատկերը փոխեց որոշակի առումով եւ մենք մեր ուշադրությունը վարակիչ հիվանդությունների նկատմամբ շատ ավելի հիմա հստակ է, քան թե դա նախկինում մինչ կովիդյան շրջանն էր։ Բոլորս քաջատեղյակ ենք, որ սրտանոթային հիվանդություններն են, քաղցկեղն է, ուրեմն շաքարային դիաբետն է, որը 3 հիմնական ուրեմն առաջին տեղերն են զբաղեցնում մեր եւ հիվանդացության եւ վաղաժամ մահացության մեր ցուցանիշներում։ Շատ կարևոր է հասկանալ նաեւ դրանց ռիսկի ֆակտորները, որովհետեւ մենք պատկերացնում ենք ցանկացած ռազմավարություն պիտի ուղղված լինի նաեւ խորքային պատճառները վերացնելուն եւ ոչ միայն ուղղակի այս ռիսկի արդյունքում գոյացած հիվանդությունների դեմ պայքարելուն։ Մենք ուրեմն ելնելով Հայաստանի ժողովրդագրական իրավիճակից, պատկերացնելով, որ մեր ծնելիության եւ մահացության ցուցանիշները ցավոք սրտի տենդենսը այնքան էլ բարենպաստ չէ եւ միգրացիոն շարժերը հաշվի առնելով մեզ համար մեր բնակչության ամեն անհատի առողջությունը, նրա կենսունակությունը, նրա արտադրողականությունը չափազանց կարևոր է դառնում երկրի անվտանգության, դիմացկունության առումով։ Այսինքն մեզ համար ուրեմն ամեն անձի նշանակությունը երկրի առաջընթացի համար շատ ակնհայտ է եւ դա ունի իր բացասական եւ գուցե նաեւ դրական կողմերը, որովհետև Հայաստանը այն երկիրն է, որ եւ լավ հետքը եւ վատ կարող է շատ հստակ լինել քո կատարած աշխատանքի եւ այս առումով պատկերը հստակ է։ Ինչպիսի կարևոր ձեռքբերումներ ունենք, որը որ արձանագրվում է տարեց տարի եւ մեզ ուրախացնում է, բայց դա չի նշանակում, որ աշխատանքները այս ուղղություններով ուրեմն պետք է ինչ-որ առումով կանգ առնեն եւ առաջընթացի կարիքը չկա։ Իհարկե բոլորդ էլ գիտենք, որ առողջապահական համակարգի գնահատման ամենակարևոր ցուցանիշներից են մոր ու մանկան առողջությունը եւ մահացության ցուցանիշները։ Այս առումով մենք երեք էլ շատ հետաքրքիր բովանդակալից քննարկում ունեցանք եւ այո, Հայաստանը գրանցում է եւ տարեց բարելավում առավել եւս մանկական մահացության ցուցանիշներում եւ բավական արդեն լավ տեղ է զբաղեցնում տարածաշրջանի երկրների սանդղակում։ Մայրական մահացության մասով տեմպը մեզ համար գոհացուցիչ չէ եւ մենք շատ ակտիվ ձևով աշխատելու ենք այս ցուցանիշները բարելավելու վրա։ Իհարկե, ուրեմն նաև շատ կարևոր է անդրադառնալ հասանելիությունը բժշկական ծառայությունների, որը եւս կարևոր ցուցիչ է։ Մենք Հայաստանում ֆիզիկական հասանելիության խնդիր գուցե այդքան էլ չունենք։ Ունենք ավելի շատ խնդիր ֆինանսական մատչելիության, ֆինանսական հասանելիության եւ այդ հասանելի ուրեմն ծառայությունների որակական բաղադրիչի հետ կապված, որը
եւս մեզ ստիպում է քայլեր ձեռնարկել հենց որակի վրա ֆիքսվելով։ Ինչպես ասեցի, մենք կարևորում ենք այդ ռիսկի ֆակտորների վրա ներազդեցությունը եւ հանրային առողջապահական բարեփոխումները, որոնք որ մշակութային առումով բարդ են ընթանում։ Երևի բոլորդ էլ ականատես եք եղել, թե ինչպիսի դժվարությամբ ընդունվեց օրինակ հակածխախոտային ուրեմն մեր քաղաքականությունը, ինչքան դժգոհություններ, մտահոգություններ, որ Հայաստանում տնտեսությունը կքանդվի, մարդիկ դժբախտ կլինեն, ընկերությունները կքանդվեն, այո, ինչի շուրջ պետք է խոսեն մարդիկ, եթե ոչ ծխելու, ռեստորանները կփակվեն եւ այլն, նման ապոկալիպտիկ ինչ-որ սցենարներ էր, բայց այսօր տեսնում ենք, որ կարծես թե ճիշտ հակառակը։ Հայաստանում տնտեսությունը զարգանում է, փառք Աստծո, ռեստորաններում տեղ պիտի գրանցես մեկ շաբաթ առաջ եւ այլն։ Ես ուզում եմ ուղղակի նշեմ, որ նման քաղաքականությունները իսկապես բարդ են ներդրվում։ Շատ հետաքրքիր է, որ բոլոր այն մտահոգությունները, որ օրինակ 20 տարի առաջ եղել են Ամերիկայում կամ Եվրոպայում կամ ասիական երկրներում, նույն մտահոգությունները անգամ եթե 20 տարի արդեն կուտակված փորձ կա, որ չկան այդ մտահոգությունները, միևնույն է բարձրաձայնվում են, բայց ես ուրախ եմ, որ քաղաքական կամքը ի վերջո հաստատակամ էր եւ մենք այս ուղղությամբ շարժվում ենք։ Իհարկե, նման փոփոխության արդյունքում 100% կարգապահության հասնելը դեռ մեզ համար նշաձող է եւ վստահ ենք, որ պիտի հասնենք, բայց փոփոխությունները ակնհայտ են։ Եվ եթե հաշվի առնենք, որ Հայաստանում տղամարդկանց 52%-ն է ծխում, սա իսկապես կարևորագույն ուրեմն ապագային ուղղված քայլ է, որը պիտի նպաստի մեր տղամարդկանց եւ իհարկե կանանց եւ երեխաների առողջության պահպանմանը։ Հաջորդ փոփոխությունը, որը եւս էլի քննարկվում էր, որը էլի շատ բուռն կերպով ընկալվեց, բազմաթիվ հումորիստական սցենարներ գրվեցին, աղի ավելցուկային օգտագործման դեմ պայքարներ, որը մենք պատկերացնում ենք նաև դա էլ էր մեզ համար շատ կարևոր, գիտեք, այս դարի ինֆորմացիոն պատոկի մեջ, այդ հեղեղի մեջ շատ դժվար է մարդկանց ուշադրությունը գրավելը։ Եվ այդ օգտագործեցինք, որ նաև մարդիկ անդրադառնան իրենց վարքագծին, որ եւ կարծես թե հաջողվում է եւ կամած այս առումով էլ պիտի շարունակենք մեր ձեռնարկած քայլերը։ Կարճ տրված են 3 կետերը, թե մեր ռազմավարության ուղեծիրային այսպես բլոկերը որոնք են։ Դա մեր հասանելիության ապահովումն է, որը ապահովագրական համակարգի ներդրում է, համապարփակ ծածկույթը, եւ սրա առումով արդեն ունենք շատ կարևոր կայացված որոշումներ, կառավարությունը ընդունել է արդեն կոնցեպտը բարեփոխման, հիմա մենք աշխատում ենք ապահովագրական օրենսդրության վրա, դա բավական մեծ աշխատանք է, եւ աշնան նստաշրջանում արդեն կունենանք ուրեմն օրենքի քննարկումները։ Հաջորդը առաջնային օղակի զարգացման մեր մյուս բլոկն է, որովհետև մեր մոտ Հայաստանում հոսպիտալային օղակը կարծես շատ ավելի արագ տեմպերով է զարգացել այս տարիներին եւ մեզ համար շատ կարեւոր է, որ առաջնային օղակին օգնենք վերագտնելու այդ տեմպը զարգացման եւ համահունչ համակարգ դառնալու հոսպիտալային օղակի հետ միասին։ Եվ իհարկե որակն է, բուժօգնության որակն է, որը որ ամենակարևոր կոմպոնենտներից է, որը մշտապես բոլոր երկրների օրակարգային հարցն է, այն չունի ուրեմն վերջնակետ եւ միայն անընդհատ բարելավման միջոցով է, որ մենք կարող ենք առաջընթաց ապահովենք։ Որակի վերահսկման համակարգերի ներդրման առումով պիտի նշեմ մեր լիցենզավորման ամբողջ ուրեմն
համակարգի փոփոխությունը, դա վերաբերվում է թե բժշկական կենտրոնների լիցենզավորմանը, թե մասնագետների լիցենզավորմանը, դա վերաբերվում է գործելակարգերի ընդունմանը, էլեկտրոնային առողջապահության ավելի ու ավելի ներդրմանը եւ այլն, բայց այս 3 խոշոր բլոկերներ, որ ես կուզեի առանձնացնել։ Ինչ մարտահրավերներ ունենք, բազմաթիվ, գիտեք, առավոտյան զարթնում ենք, չգիտենք օրը մեզ ուր կտանի, բայց նաև ամբողջ աշխարհն է այսօր այդ վիճակում։ Այսօր կարծեմ բոլոր նախկինում գործող ապահովության, անվտանգության համակարգերը խաթարման ինչ-որ մի էտապով են անցնում եւ դա միայն Հայաստանի մարտահրավերը չի։ Ուստի մենք հասկանալով, որ ամեն օր ունենք անվտանգային լուրջ մարտահրավերներ, այնուամենայնիվ համարում ենք, որ համակարգային փոփոխությունները չեն կարող սպասել, մինչև որ լավ ժամանակներ կգան, եւ մենք ունենք կորցրած ժամանակ, որը պիտի վերագտնենք համակարգային լուրջ փոփոխությունների։ Սահմանափակ ռեսուրսներ, եւ այս առումով ես իհարկե նշել ենք, որ ֆինանսական սահմանափակ ռեսուրսները, բայց ես կուզեի նշել, որ ոչ այնքան ֆինանսական ռեսուրսների սահմանափակություն ունենք, ինչքան մարդկային ռեսուրսների սահմանափակություն ունենք։ Գիտեք, այն բոլոր այս օղակները, որ ես նշեցի, դրանք շատ մեծ աշխատատար գիտելիքներ, փորձ, բազմամյա այսպես աշխատանք պահանջող բարեփոխումներ են, որոնք որ մարդիկ պետք է իրականացնեն։ Եվ ես սա ուզում եմ շեշտադրել եւ եւս մեկ անգամ մեր այսօրվա նաեւ քննարկման կոնտեքստում ցույց տալ, որ մեր հիմնական պահանջարկը դա մարդիկ են, մարդկային կարողություններն են, միասնական ծրագրերն են եւ էքսպերտային ներուժն է, որ մենք կարիքը ունենք։ Հաջորդ Քիմ։ Ես չեմ ուրեմն խորանա այս թվերի մեջ, ուղղակի ուզեցի, որ աչքի տակ լինի, եւս մեկ անգամ այստեղ էլ պատկերը ցույց է տալիս, որ սրտանոթային հիվանդությունները մեր հիմնական մահացության եւ ուրեմն հաշմանդամության պատճառ են հանդիսանում եւ մեր ռազմավարության մեջ 3 ուղղություններ ենք թիրախավորել առողջության ուղղված ուրեմն մեր բարեփոխումների հենց հիմքում վերցնելով այս վիճակագրական տվյալները։ Հասարույց պետք է ինձ թվում է։ Իհարկե նորից Արդեն կարծես հարցը կօգնեն հիմա։ Այո։ Եվ օրինակ եմ ուզում բերել, երբ որ մենք ասում ենք, որ մենք շեշտադրում ենք սրտանոթային հիվանդությունները, դա շատ կոնկրետ արտահայտում ունի։ Տեսեք, մենք առաջնային մեր օղակի բարեփոխումների մեջ հենց վերցրել ենք սրտանոթային հիվանդությունների կանխարգելումը, վաղ հայտնաբերումը եւ հետո էլ քրոնիկ վիճակների կառավարումը որպես հիմնական փոփոխությունների այսպես թիրախ եւ սրտանոթային հիվանդություն, շաքարային դիաբետը եւ քաղցկեղը այսպես լոկոմոտիվային ձևով պետք է լինեն մշտապես մեր բարեփոխումների թե հիվանդանոցային, թե առաջնային օղակի գլխավոր ուղեցրում։ Սա չի նշանակում, որ ուրիշ հիվանդությունները այսպես աչքաթող են արվում, բայց հասկանում ենք, որ մեր ռեսուրսներն էլ այդքան բավարար չեն ամեն ինչի վրա ուշադրություն դարձնելու, դրա համար վերցնում ենք այս 3 հիմնական ուղղությունները։ Անցնենք։ Հայաստանը իր կյանքի միջին տևողության առումով բավական լավ տեղ է զբաղեցնում, տեսնում ենք, որ նույն Ադրբեջանից եւ Վրաստանից առաջատար դիրքում է գտնվում, Քովիդը բոլոր երկրների վիճակագրական տվյալներն է աղավաղել եւ բերել լրիվ այլ պատկեր, մեր մոտ գումարվում է նաեւ ուրեմն իհարկե պատերազմը եւ պատերազմի թողած հետքերն ու արհավիրքը,
բայց հույս ունենք, որ կարճ ժամանակահատվածում պիտի հասնենք հետ կովիդյան այս սանդղակները կարողանանք անցնենք։ Իհարկե մենք երբ որ ռազմավարությունը գրում էինք, շատ ավելի հավակնոտ ցուցանիշներ էինք դրել, բայց հասկանում ենք, որ կյանքը նաև իր բաներն է բերում, շտկումներն է բերում։ Մորը մանկան առողջության մասով էլի գրաֆաները ձեր աչքի առաջ է, տեսնում եք վիճակագրական տվյալները, կրկնում եմ, որ մանկական մահացության առումով արվող քաղաքականությունները իսկապես փոփոխություններ արդեն իսկ գրանցում են, մայրականի մասով դեռ աշխատանքային խումբը ունի անելիքներ, մեզ առաջարկություններ մտցնելու, մենք այս տարի կփոփոխենք մեր ծննդատների գնահատման համակարգը և առաջին, երկրորդ, երրորդ մակարդակների ծննդատունների չափորոշիչները ամբողջովին պիտի փոփոխվեն, ու ամբողջովին չէ, բայց կփոխվեն, կլրացվեն և դա ևս պիտի օգնի, որ մեր իրավիճակը լավանա։ Գանք մի փոքր հասանելիությանը, Հայաստանը այս առումով իհարկե շատ խնդրահարույց վիճակագրություն ունի, այն ամենամեծ չափաբաժինը ունի գրպանից արվող ծախսերի, և սա բերում է, որ ընդհանուր առմամբ մեր առողջապահությունը ավելի թանկ է, նստում մեկ քաղաքացու վրա, որովհետև այն համակարգված չի, որովհետև պացիենտի ուղին հստակ չի և պացիենտն է որոշում և բժշկական կենտրոններն են որոշում ինչ ծավալով և ինչպիսի ծառայություններ պիտի մատուցվի և երբեմն դրանք կրկնվում են և հավելյալ ծախսեր են առաջացնում։ Հիմա մեր նպատակն է, որ այս արվող ծախսերը արվեն գրագետ և կանխավճարային սկզբունքով և դրա համար կարծում ենք, որ ապահովագրական համակարգի ներդրումը պիտի փոխի այս իրավիճակը։ Եվ սա էլ ցույց է տալիս, այս սանդղակը ցույց է տալիս, որ մենք Հայաստանում համեմատած այլ երկրների հետ ավել ենք ծախսում ընդհանուր առմամբ առողջապահության վրա, բայց սա չի նշանակում, որ մեր կյանքի միջին տևողությունը այդքան շեշտակի տարբերվում է մեր մյուս երկրներից։ Սա նշանակում է, որ արվող ծախսը արդյունավետ չի։ Նշեցի մեր առաջնահերթությունները, անցնենք, թե ինչ ուրեմն ուղղությամբ ենք աշխատում, ասեցի իհարկե ծխելու դեմ, աղի դեմ պայքարը և կուզեի նաև շեշտադրեի մի շատ լավ ծրագիր, որը որ մեկնարկել է անցյալ տարի պիլոտային ձևաչափով, այս տարի շարունակվում է ավելի ընդլայնված, սա վերաբերվում է մեր երեխաների և մեծահասակների կրթության և տեղեկացվածության բարձրացմանը, իրենց առողջ ապրելակերպ ձևավորելուն և շատ մեծ արձագանք է ստացել մանավանդ մարզերում, մեր այս ուրեմն առողջ ապրելակերպի քարոզարշավները դարձել են տոն տվյալ ուրեմն մարզերի համար, մեծահասակների կողմից մեզ անընդհատ գալիս են ուրեմն ազդակներ, որ խնդրում ենք ավելի շատ կազմակերպենք, խնդրում ենք մեզ ավելի շատ ներգրավեք և մենք հասկանում ենք, որ վարքագիծ փոխելու համար միայն այսպես վարչական մեթոդները կիրառելի չեն։ Մենք պիտի անընդհատ աշխատենք դաստիարակչական սովորությունների ամրապնդման վրա և ուրախությամբ պիտի ասեմ, որ այս պարագայում կրթության, գիտության և սպորտի նախարարության հետ շատ միասնական և ակտիվ ենք աշխատում։ Մենք մասսայական սպորտի ուրեմն տարածվածությունը ապահովելու համար ես պիտի ասեմ, որ Հայաստանում 3 տարում ապահովելու է հասանելիությունը դպրոցների և մարզային կենտրոնների, ֆիզիկական ակտիվության կենտրոններին, մենք ունենք բազմաթիվ դպրոցներ, ցավոք սրտի, որոնք չունեն ֆիզկուլտուրայի դասաժամը անցկացնելու որևէ հնարավորություններ։ Հիմա սա մեզ համար առաջնահերթություն է դարձել։ Բացի դրանից մեր մշակած առողջ ապրելակերպի ծրագիրը մտել է նաև կրթության ծրագրի մեջ։ Եվ ամենակարևոր հարցը, թե այս ամբողջ պատկերի մեջ ինչպես ենք պատկերացնում համագործակցությունը ուրեմն Հայաստան, Արցախ, Սփյուռք, ես 3 կետ կուզեմ առանձնացնել, որ Հայաստանը այսօր
կարիք ունի ավելի ոչ թե զուտ օժանդակության, այլ համագործակցության։ Տարիներով մեր ուրեմն իրավիճակներով պայմանավորված շատ օբյեկտիվ, սուբյեկտիվ, ես ամենևին սա չի վերաբերվում, որ ինչ-որ բաներ սխալ են կարել, հիմի պիտի ուղղենք, ամենևին։ Բայց կյանքը զարգանում է, Հայաստանը փոխվում է, Սփյուռքը փոխվում է, եւ այդ փոփոխվող նկարագրի մեջ անընդհատ մենք պետքա վերանայենք մեր ուրեմն համագործակցության ձևերը, ֆորմատները, որովհետև նույն գործիքները չեն աշխատում, նույն գործիքները անընդհատ չեն կարող կիրառվել։ Եվ կուզեի գուցե անգլերեն ավելի հստակ է հնչում, որ այդ donorship հարաբերություններից ավելի անցում կատարենք partnership հարաբերության։ Մենք սա շատ ենք կարևորում, որ այն ծրագրերը, որոնք որ ձեր աջակցությամբ եւ այստեղ մի շատ այսպես փոքր ներկայացությունն է նստած, բայց մեր Սփյուռքի հնարավորությունները շատ մեծ են, բայց դուք այսօր դեսպաններն եք այստեղ։ Եվ կուզեի, որ այս մեսիջը փոխանցվեր, որ մենք ուզում ենք համատեղ ծրագրերի շրջանակներում այդ համագործակցության սկզբունքով առաջնորդվենք։ Սա նշանակում է, որ մենք ուզում ենք միասնական գիտագործնական ծրագրեր, research ծրագրեր, եւ այսօր Հայաստանը ունի այդ պոտենցիալը, կարող է դրանում մասնակցել։ Կլինիկական հետազոտությունների առումով մի շարք հիվանդանոցներ ունենք, որ այսօր միասնական շատ բարձրակարգ համալսարանների եւ բժշկական կենտրոնների հետ արդեն ներգրավում են։ Մենք ունենք, ինչպես ասացի, մարդկային ներուժի ներգրավման արդյունքում։ Կուզեի նշել, որ այսօր նախարարությունը ես ունեմ 4 ամբողջական կարելի ասել հաստիքով Սփյուռքից ինձ աջակցող խորհրդականներ։ Կարծեմ երբևէ նման բան չի եղել, երբևէ նման այսպես ներքին խոհանոցի ներգրավվածություն չի եղել։ Բայց սա մեզ համար շատ կարևոր է, որ ովքեր որ գալիս են Հայաստան եւ պատրաստ են իրենց ժամանակը, գիտելիքը կամ իրենք պատրաստ չեն, բայց պատրաստ են աջակցելու մեկ այլ էքսպերտի, որը որ պատրաստ է գալ Հայաստան, մասնակցել մեզ հետ այս process-ին, դա փաստ է, դա իրողություն է եւ մենք դրան բաց ենք ու շատ ուզում ենք այս առումով աշխատել։ Ես գիտեք ինչ որ խոսում եմ նաեւ Արցախի համար, որտեղ մենք մեզ չենք այսպես այն բոլոր անելիքները ինչ որ մենք ունենք, դա նշանակում է, որ ամրացումը այստեղ եւ Արցախում նույնական հավասարաչափ եւ նույն բովանդակության մեջ է արվելու։ Երկրորդը շատ այսպես հստակ կերպով կուզեի նշել բժշկական կենտրոններ, կրթական ինստիտուտների միջև այս ուղղահայաց կապեր ստեղծելուն, աջակցելուն։ Եվ այս կապերն էլ ավելի ու ավելի ինստիտուցիոնալ ձևով ստեղծվում են, բայց կուզեմ ընդգծեմ։ Ունենք արդեն մշակվում է մեր ռեզիդենտուրայի պիլոտային ծրագիրը, որը UCLA-ի հետ է արվում։ Ես այստեղ մեկը նշում եմ, բայց դրանք շատ են ու խնդրում եմ մի նեղացեք, եթե ինչ-որ մեկին չնշեմ, ուղղակի այսպես օրինակը էս եկավ մտքիս հիմա, որը հիմնարար ինստիտուցիոնալ առումով Հայաստանում մեզ օգնելու է մշակել ռեզիդենտուրան, ներդնել եւ այս պիլոտային ծրագրից դա շարունակել կիրառել բոլոր մեր կրթական ուրեմն օղակների վրա։ Ուստի խոսքս ամփոփելով կուզեի այդ սկզբունքը վերցնել, որ իմ նշած ռազմավարական ուղղություններով մենք ունենք partnership-ների կարիք, օգնելու մեկս մյուսին, որ այդ ծրագրերը իրագործվեն իշահ մեր Հայաստանի եւ Սփյուռքի հայ ժողովրդի։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն տիկին նախարար, հարգելի գործընկերներ, մենք լսեցինք բավականի այսպես մանրամասը ներկայացվող Հայաստանի Հանրապետության առողջապահության ռազմավարությունը գալիք տարիների մի շարք ծրագրեր։ Մենք մեր այսօրվա ֆորմատում չունենք հարց ու պատասխան, որովհետև հարց ու պատասխանները կլինեն այն ժամանակ, երբ որ դուք ցանկություն կունենաք մասնակցել այս ծրագրերի մշակմանը, զարգացմանը, ներդրմանը, այն ժամանակ
ամեն մի հարց, ամեն մի ծրագրի շուրջ կլինեն քննարկումներ, հարցեր, պատասխաններ։ Այսօր մենք լսեցինք ռազմավարությունը, հստակ մոտեցումներ, ուղղվածությունը եւ այդ առումով եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Տիկին նախարար շատ մանրամասն եւ մատչելի ներկայացման համար։ Այժմ ես հաջողիկով ուզում եմ հրավիրեմ Արցախի Հանրապետության առողջապահության նախարար Վարդան Թադևոսյանին, որպեսզի պարոն Թադևոսյանը ներկայացնի իրավիճակը Արցախում եւ մեր սպասելիքները առողջապահության առումով մոտակա տարիների համար։ Խնդրեմ պարոն նախարար։ Ողջունում եմ բոլորին, ուրախ եմ կրկին անգամ ձեզ տեսնել, մենք քանի որ վստահ չենք ունենալ հնարավորություն դրա համար երեք խնդրել ենք մեր հեռուստատեսությանը օգնել մեզ աջակցել նկարահանում անել եւ մեր խոսքը ուղղել հեռուստակապով։ Դրա համար կխնդրեմ միացնել մեր ձայնագրությունը, տեսագրությունը եւ մեր ելույթը կլինի մեր գլխավորների հետ տեսագրությունը։ Մինչև միացնեն տեսագրությունը դուք երևի նկատեցիք, որ իրականում մինչև ձայնը հասնում է ունենք տարբերություն ժամանակի առումով, դրա համար ավելի այսպես հստակ ու մատչելի կլինի, որ մենք ձայնագրությունը լսենք եւ տեսնենք եւ հետո արդեն հարց ու պատասխան ամեն դեպքում չկա, ինչպես որ մենք արդեն ասել էինք։ Բարև, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ կրկին անգամ հանդիպելու ձեզ եւ խոսել Արցախի առողջապահության այն խնդիրների վերաբերյալ, որ ունենք տվյալ օրերին եւ ինչ ակնկալիքներ ունենք ապագայում եւ ինչ մտածմունքներ եւ մտահաղություններ են մեզ անհանգստացնում։ Ասեմ, որ առաջի խնդիրը, երբ ես դարձա առողջապահության նախարար, ինձ անհանգստացրեց այն միտքը եւ այն իրողությունը, որ մեր համակարգից օրեր շարունակ եւ շաբաթներ, ամիսներ մեզանից հեռանում են մեր լավ կամ միջին կարգի մասնագետներ, որը որ խնդիրներ է առաջացնում առողջապահական աշխատանքները կազմակերպելու բուժմիավորումներում, շրջաններում։ Եվ ավաղ սա խնդիր է եւ առողջապահության համակարգի եւ հանրության համար մտավախություն առաջացնում շատերի մոտ, եթե բժիշկը չկա, այն մասնագետը չկա, ավելի մեծանում է ցանկությունը մարդկանց հոսքը դեպի Հայաստանի Հանրապետություն, որպեսզի այնտեղ կազմակերպեն իրենց առողջության խնդիրները։ Ես կուզենայի ուշադրությունը բոլորի հրավիրել այս իրողության վրա, որը որ մեզ շատ մտահոգում է։ Ինձ որպես նախարար մտահոգում է այն, որ ավաղ այն մասնագետները, ովքեր այս օրերին ավարտում են բժշկական համալսարանը եւ ունեն պարտավորվածություն վերադառնան Արցախ եւ իրենց պայմանագրային պարտավորվածությունը կատարեն Արցախում, ես կասեի բոլորը, կարծես թե բոլորը հրաժարվում են, շատ եզակիներն են, որ վերադարձել են եւ կատարում են իրենց պարտականությունները։ Իրեն գտնում են, որ իրենց կյանքը կարող են շարունակել եւ իրենց աշխատանքային գործունեությունը ծավալել Հայաստանի Հանրապետությունում կամ գուցե Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Եվ մեր դիմում խնդրանքներին, որպեսզի նրանք վերադառնան, պատասխանում են, որ իրենք կվերադառնան, երբ որ Արցախում ավելի անվտանգ կյանք լինի։ Ավաղ մենք չենք կարող երաշխավորել, որ այստեղ ամեն ինչ անվտանգ կարող է լինել, ամեն ինչ մենք կարող ենք ունենալ, բայց այդ մասնագետների չվերադառնալը մեծ մտահոգություն եւ խնդիրներ է առաջացնում, արդեն առաջացնում է։ Եվ դրան զուգահեռ եւ այն մասնագետները, ովքեր որ հատուկ պարտավորվածություն ունեն եւ իրենց կյանքը ուզում են կառուցել Հայաստանում կամ այլ երկրում։ Ես կարծում եմ, որ նման իրավիճակում լավ կլիներ բոլորս մտածենք, որպեսզի
Արցախում եւ Հայաստանում զարգանար հեռավար բժշկությունը եւ Արցախում աշխատող իմ գործընկերները ունենային հնարավորություն հեռավար կապնվել իրենց գործընկերներին եւ իրենց մասնագիտական եւ գիտելիքները բարձրացնելու եւ աշխատանքները կազմակերպելու եւ բոլոր նեղ մասնագետները, չգիտեմ այդ բառը ճիշտ կլինի, կցված լինեն ավելի կատարելագործված հիվանդանոցների նեղ մասնագետների հետ եւ աշխատանքները կարողանան կազմակերպել խորհրդատվություններով կամ հեռավար բժշկության այլ մոտեցումներով։ Մյուս խնդիրը, որ ես ուզում եմ տեսնել, դա պայմանավորված է դեղերի հետ, որովհետև դուք գիտեք, վերջին 6-7 ամիսների ընթացքում բազմիցս փակվեց կյանքի միակ ճանապարհը Արցախը կապող Հայաստանի Հանրապետության հետ եւ կարծում եմ, որ դա բազմաթիվ անգամ կկրկնվի, դա եզակի դեպքեր չեղան, այլ հաճախակի եղավ եւ դժվար էր մեզ համար գուշակել, թե որքան կտևի ամեն անգամ սահմանը փակվելը։ Եվ դրա համար ամեն անգամ մենք կազմակերպում էինք մեր աշխատանքները այնպես, որպեսզի հիվանդանոցներում դադարեցվի պլանային վիրահատությունները եւ լաբորատոր հետազոտությունները։ Բայց դրան զուգահեռ մենք ունենում ենք միշտ մտավախություն, որ բավարար քանակի դեղորայք դեռ չենք հասցրել ներմուծել Արցախի Հանրապետություն։ Դրա համար մեզ համար գերակա խնդիր է հանդիսանում շարունակել դեղորայքի ներմուծումը կատարել Հայաստանի Հանրապետությունից, որքան հնարավոր է արագ եւ շատ։ Կուզենայի շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարին եւ նախարարության իմ գործընկերներին, որոնք հետամուտ եւ աջակից են այս աշխատանքները կազմակերպել եւ բազմաթիվ անգամ մարդասիրական դեղորայքի առաքում կազմակերպեցին Արցախ եւ ինչպես նաեւ իմ գործընկերներին օգնում են համապատասխան դեղորայքները արագ կազմակերպել, տեղափոխել քաղաք Գորիս, իսկ Գորիսից Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակը աջակցում է մեզ, որպեսզի այն տեղափոխեն Գորիսից Ստեփանակերտ։ Խնդիրներից ես կուզենայի նաև ուշադրություն հրավիրել, որ գիտեք այսօր որքան մեծ խնդիր է դեղորայք ունենալ, այնքան մեծ խնդիր է ոչ պակաս խնդիր է հանրության համար ճիշտ սնունդ ձեռք բերել, ճիշտ սննդակարգով սնվել։ Ես հատկապես մտավախություն ունեմ շատ հիվանդություններ կրողների հետագայում խնդիրներ կառաջանան ոչ ճիշտ սննդակարգով սնվելը եւ հատկապես հղի կանանց, կերակրող մայրերին։ Դրա համար կուզենայի միասին մտածենք ինչպիսի վիտամիններ կամ խտացված սնունդներ կարող ենք ձեռք բերել Հայաստանի Հանրապետությունից, որպեսզի ապահովենք նման խոցելի խմբերի անվտանգությունը, սննդային անվտանգությունը ապահովելու համար։ Եվ բնականաբար մանկական սնունդ մինչև 5 տարեկան երեխաների սննդային անվտանգությունը ապահովելու համար։ Նաև ես կուզենայի ասել, որ մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա գործում է մասնագիտական խորհուրդ, որոնք համագործակցում են Արցախի առողջապահության նախարարի եւ նախարարության գործընկերներից հետ, որը շատ կարևոր է, ես շատ բարձր եմ գնահատում եւ կարծում եմ այն կարիք ունի ավելի զարգացնելու եւ ավելի հաճախ հանդիպումներ ունենալ Արցախում գլխավոր մասնագետների հետ եւ ունենալ ռազմավարություն աշխատանքային գործունեության շրջանակներում։ Ես կուզենամ նաեւ արդից օգտվելով շնորհակալություն հայտնել Արցախի մարդասիրական աջակցության նախաձեռնության թիմին, հատկապես պարոն Պավլոյանին եւ իմ գործընկերներին, որոնք հետամուտ ու փորձում են աջակից լինել մեր աշխատանքներին, որպեսզի այստեղ կարողանան տալ գնահատական առաջնային կարիքների համար եւ մեզ հետ անձամբ ինձ հետ կապ ունենալով կազմակերպել այդ աջակցությունը։ Թվարկած կառույցները կարծում եմ, որ պետք է ավելի ակտիվանան եւ մենք էլ պետք է ակտիվանանք բնականաբար եւ կարողանանք համագործակցել։ Կարծում եմ, որ այս իրավիճակում մենք պետք է փորձենք մաքսիմալ օգտագործել հեռավար կապի բոլոր հնարավորությունները, որպեսզի այստեղ չունենանք
այն խնդիրները, որը շատ կապված չի լինի անձի կամ մասնագետի ֆիզիկական ներկայության, որտեղ ժամանակի ընթացքում ավելի կդժվարանան, գիտեք, նախկինում Հայ օգնության ֆոնդը բավական աջակից է եղել Արցախին, Արցախի առողջապահության նախարարությանը եւ բազմաթիվ լավագույն մասնագետներին աջակցել եւ խրախուսել լինել Արցախում եւ բժշկական աջակցություն ցուցաբերել։ Ավաղ դա տվյալ բան չեն կատարում, հուսանք որ շուտով կամ մոտ ապագայում կվերականգնվի, բայց ես նշեցի այն խնդիրները, որ ես տեսնում եմ տվյալ բային եւ ես մտահոգ եմ, որ մենք պետք է մտածենք առաջիկա այս ժամանակաշրջանում այս խնդիրները ավելի ապահովել եւ ի կատարածել, որպեսզի տվյալ իրավիճակից մենք կարողանանք դուրս գալ։ Անկախ նրանից մենք ոչ մեկս չենք կարող պատկերացնել, որքան ժամանակ կտևի այս ամբողջ իրողությունը, որ մենք ունենք։ Գուցե հնարավորություն կլինի նաեւ ուղիղ կապ պահել ձեր հետ եւ պատասխանել ձեր հարցերին։ Իսկ եթե այդ կապը հնարավոր չի լինի Արցախից, ապա ես կխնդրեի, որպեսզի հարցերը ուղիղ ուղղել ինձ եւ իմ գործընկերներին եւ ապագա շաբաթներին մենք կարող ենք քննարկել մեր անելիքները։ Շնորհակալություն, ձեզ լավ օր, ստեսություն։ Հանրապետական բժշկական կենտրոնը Արցախի հանրապետության առողջապահության նախարարության ամենամեծ հիմնարկն է։ Կենտրոնը իր հերթին կազմված է մեծ մասնաշենքից, ստացիոնար մասնաշենքից, ամբուլատոր ծառայության պոլիկլինիկական մասնաշենքից եւ ուռուցքաբանական մասնաշենքից։ Բոլորիս հայտնի է, որ 2022 թվականին դեկտեմբերի 12-ից Արցախը գտնվում է շրջափակման մեջ։ Այս ժամանակահատվածում այս շրջափակումը մեզ համար բավականին մեծ դժվարություններ ունեինք, բայց մենք կարողացել ենք հաղթահարել այդ դժվարությունները։ Այս ժամանակահատվածում հանրապետական բժշկական կենտրոն անհետաձգելի բուժօգնության բաժանմունք դիմել են 6000-ից ավելի բուժառու։ Պոլիկլինիկական մասնաճյուղը դիմել են 79000 այցելուներ են եղել, որից 79071-ը հիվանդության պատճառով։ Ստացիոնար բուժում ստացել են 2828 հիվանդ այս ժամանակահատվածում, որից 1210-ը իրականացրել են վիրահատություն։ Այդ վիրահատություններից 261-ը եղել են պլանային կարգով։ Սկզբնական շրջանում որոշ ժամանակ դադարեցված են պլանային վիրահատությունները, որպեսզի մենք կարողանանք խնայել մեր եղած բոլոր ռեսուրսները, թե դեղորայք, թե բուժպարագաներ։ Այս պահերին դադարեցված է պլանային վիրահատությունները եւ պլանային միջամտությունները, բայց այնպիսի դեպքեր, որոնք ուրգեն դեպքերը մենք իրականացնում ենք, որ քաղաքացիները խնդիր չունենան։ Ամբուլատոր ծառայությունը պետք է նշենք, որ իրականացրել ենք բավականին մեծ դժվարամատչելի հետազոտություն, ինչպիսին են կոմպյուտերային տոմոգրաֆիան, որը իրականացրել ենք 2800 անձի։ MRT հետազոտություն իրականացրել ենք 1310 անձի։ Լաբորատոր հետազոտություններ իրականացրել ենք 161000 լաբորատոր նմուշ։ Անգիոգրաֆիայի բաժանմունքը այս ժամանակահատվածում հետազոտել ենք 347 հիվանդ, որոնցից 247-ին տեղադրվել է ստենտեր, այսինքն ստենտավորում ենք իրականացրել։ Նաև ունենք հեմոդիալիզի բաժանմունք, որը իրականացնում է 46 հիվանդին պրակտիկորեն երկուշաբթից մինչև շաբաթ օրը 3 հերթափոխով մենք իրականացնում ենք այդ հիվանդների հեմոդիալիզ։ Բավականին դժվարություններ ունենք այս ժամանակահատվածում կապված թե հոսանքի հետ, թե մնացած գազամատակարարման հետ։ Ձմեռը բավականին դժվարություններ ունեինք, բայց կարողացանք հաղթահարել ի շնորհիվ մեր Արցախի կառավարության, որոնք օգնել են մեզ Կարմիր խաչի միջնորդությամբ եւ ռուս խաղապահների միջոցներով մենք կարողացել ենք ապահովել աշխատանքը հովարային անջատումների ժամանակ գեներատորի միջոցով ապահովել ենք մեր շենքը եւ հոսանքազրկում հանրապետական բժշկական կենտրոնը չի եղել։ Իհարկե այս ժամանակահատվածում այս թվերը ես որ նշեցի, մենք կարողացել ենք հաղթահարել մեր դժվարությունները, բայց ունենք բավականին լուրջ խնդիրներ կապված սարքավորումների հետ։ Այնպիսի սարքավորումներ, ինչպիսի համակարգչային շերտավորումը, կոմպյուտերային տոմոգրաֆը, որը մեր այս մեծ հիմնարկում երկու կոմպյուտերային տոմոգրաֆ ունենք եւ 2021 թվականի հոգոստոսի 1-ից մեկը չի աշխատում եւ այսօր մենք մեկ կոմպյուտեր տոմոգրաֆի վրա եւ մեծ ծանրաբեռվածություն ունենք, պրակտիկորեն իրականացնում ենք ոչ միայն մեծահասակներին, այլ բոլոր հիմնարկները ուղղագրում են հիվանդները այստեղ եւ իրականացնում ենք մենք այդ հետազոտությունը։ Ունենք նաև խնդիրներ կապված CRM-ի հետ, EOP-ի հետ, այսինքն
մեծ վիրահատությունները, որ մենք իրականացնում ենք, թե վնասվածքաբանների վիրահատությունները, նաև սիարմ այսօրվա դրությամբ ունենք 2 սիարմ սարքավորում, որոնք հին են և մշտական վերանորոգման մեջ են գտնվում մեր ինժեների կողմից, և այդ սարքով աշխատում է ոչ միայն վնասվածքաբանները, այլ նաև ուրոլոգները, վիրաբույժները, և մենք դրա կարիքը այս ժամանակահատվածում բավականին լուրջ ունենք և մեծ դժվարություններ է ստեղծվել այս ստեղծված իրավիճակը, որ կարողանանք ձեռք բերել այդ սարքը։ Ունենք նաև խնդիրներ կապված պարտատիվ X-ray, portable X-ray-ի հետ, որը որ մենք պետք է իրականացնենք բաժանմունքներում պարկած չշարժվող հիվանդների համար, որ կարողանանք ավելի հեշտացնենք մեր աշխատանքը։ Այդպիսի խնդիրներ ունենք նաև կապված էխոսրտագրության հետ, որովհետև մենք ամբուլատոր ծառայության մասնաշենքում սրտաբանների կաբինետները, երբ որ մենք ունենք 5 սրտաբանական կաբինետ, բայց ունենք 1 սարք և բոլոր սրտաբանները օգտվում ենք այդ սարքից։ Մենք այդ խնդիրներից բացի, որ ունենք կապված սարքավորումների հետ, նաև ունենք լուրջ խնդիրներ կապված մասնագետների հետ, քանի որ այս շրջափակման ժամանակահատվածում մասնագետներ ունենք, ովքեր մեկնել են Հայաստանի Հանրապետություն, այդ մասնագետները չեն վերադարձել, ունենք խնդիրներ այս պահին կապված սրտաբանների հետ, ինվազիվ սրտաբանի հետ և այլ մասնագետներ։ Փոխի ծրագրով շատ հեշտ գալիս են Հայաստանի Հանրապետությունից մեր գոլեգաները և իրար փոխարինելով աշխատում ենք և աշխատանքը հեշտ ստացվում է։ Այսօր իհարկե ունենք այդ լուրջ խնդիրները, բայց հույսով ենք, որ մենք այդ խնդիրները բոլորի օգնությամբ կարողանանք հաղթահարել։ Արևիկ բուժմիավորումը հանդիսանում է Արցախի Հանրապետությունում միակ մասնագիտացված մանկական պրոֆիլի հիվանդանոցը և մենք սպասարկում ենք նաև մեծահասակների ինֆեկցիոն հիվանդություններով տառապող մարդկանց 18 տարեկանից բարձր խմբերին։ Արևիկ բուժմիավորումը միշտ աշխատում էր ծանրաբեռնված, թե մինչև միակ ճանապարհի մեր փակումը, թե ճանապարհի փակումից հետո մեր հոգսերն ու ծանրաբեռնվածությունը ավելացել է կրկնակի, եթե ոչ ասել եռակի անգամ։ Բոլորը հասկանում են, որ բազմաթիվ խնդիրների ենք բախվել, կախված թե դեղորայքի պակասի հետ, թե սննդամթերքի պակասի հետ, թե մաքրող միջոցների պրակտիկ բացակայության հետ, սակայն հիվանդանոցը շարունակում է աշխատել մաքսիմալ հնարավորությունների չափով։ Մինչ այսօր 23 թվականի մասին է խոսքը, հունվարի 1-ից հիվանդանոցում կատարվել է մոտավորապես 450 վիրահատություն, որոնց ճշրող մեծամասնությունը շտապ պաթոլոգիաներով հիվանդություններն են, որոնք բոլորս գիտենք, որ փակ էր, շատ երկար ժամանակ փակ էր պլանային վիրահատությունները, 1200-ից ավել փոքրիկ բուժառու է ստացել հիվանդանոցային օգնություն և բնականաբար այս սուղ և նեղ հնարավորություններում մենք աշխատում էինք մաքսիմալ հնարավորության չափով։ Խնդիրները բազմաթիվ են, բազմազան են, կապված թե էլեկտրաէներգիայի տատանումների, խափանումների հետ, թե այսպես կոչված հոսանքազրկման, թե հոսանքի տատանումների հետ կապված մեր հիվանդանոցային գործիքակազմի շարքից դուրս գալու հետ, թե կապված դրա հետ, որ երևանյան մեր ինժեներները չեն կարողանում սպասարկում իրականացնել մեր սարքավորումների և նրանք, այսպես ասած, հերթով շարքից դուրս են գալիս։ Այսօրվա դրությամբ հիվանդանոցը ունի բազմաթիվ խնդիրներ, որոնցից երևի թե ամենակարևորը, որ ես կշեշտեմ, այդ նարկոզի ապարատի շարքից դուրս գալն է, որը ենթակա չէ վերանորոգման և ամբողջ հանրապետության երեխաներին սպասարկող հիվանդանոցը այս պահի դրությամբ աշխատում է միայն մեկ նարկոզի ապարատով և գոյանում են մեծ հերթեր, բազմաթիվ երեխաներ առավոտից սպասում են սոված, ծարավ, սպասում են իրենց հերթին, որը առաջացնում է թե դժգոհություններ, թե զուտ բժիշկների կողմից հասկանալով, որ շատ ծանր իրավիճակում են հայտնվում հատկապես փոքր տարիքի երեխաները, ուղղակի օրինակի համար այսօր կատարված վիրահատությունը 2 տարեկան երեխան առավոտից սպասում էր մինչև հերթը հասներ իրեն և սոված մնաց առավել քան 6-7 ժամ։ Եվ իհարկե դա առաջացնում է թե դժգոհություն, թե ծնողների, թե բուժազնակազմի և թե ընդհանուր սպասարկման որակի նվազման հետ է կապված։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մենք չունենք հարց ու պատասխանի այդ ֆորմատը այսօր, բայց իհարկե լսելով առողջապահության նախարարի ներկայացված իրավիճակի մասին խնդիրները եւ միևնույն ժամանակ լսելով երկու խոշորագույն բժշկական հաստատությունների այսպես ներկայացված խնդիրները մենք պետք է ձեզ հետ միասին անշուշտ կարողանանք ճիշտ այսպես որոշումներ ընդունենք իհարկե շատ անգամ էմոցիոնալ մենք ուզում ենք ամեն ինչ ուղարկած լինենք բայց հիշեք որ ամեն մի ուղարկված հնարավորությունը ուղարկելու պետք է շատ խիստ մենք առաջնայնությունը որոշենք օրինակ հասկանալի է որ երեխայի համար նարկոզի սարքը շատ ավելի կարևոր է քան թե ասենք մի ուրիշ խնդիր Հաջորդը երևի թե մենք պետք է ձգտենք, որպեսզի կարողանանք եղած կոմպյուտերային սարքը վերականգնել, տեսնենք դա ինչպես պետք է անենք, որտեղ նոր սարք ուղարկելը շատ ավելի ծանր է լինելու անցկացնել այս պահին այդ ճանապարհով։ Հաջորդը պետք է խնդրեմ Արամայիս Ղավումյանը, որպեսզի ինքը մասնագիտական խորհրդով աշխատելով առողջապահության նախարարության համապատասխան կառույցների հետ միասին եւ բոլոր մասնագիտական ասոցիացիաների հետ միասին կարողանանք ստեղծենք ցանկը այն բժիշկների, ովքեր բուժաշխատողների, որոնք ցանկություն ունեն մեկնելու ինչ որ ժամանակ այնտեղ աշխատելու, մենք գիտենք, որ դա շատ դժվար է, բայց մենք ունենք արդեն փորձը, դուք շատ լավ գիտեք, որ այս պահին, այս դժվար պահին մենք ունենք արդեն բժիշկ, որը մեկնեց, եւ երևի թե մենք պետք է կարողանանք ճնշում գործադրել համապատասխան այսպես ասած կառույցների վրա, այդ թվում եւ կաշխատենք Ռուսաստանի դեսպանության հետ, որպեսզի մենք խաղապահների միջոցով եւ Կարմիր խաչի հետ պետք է աշխատենք, որ Կարմիր խաչի միջոցով կարողանանք գոնե ինչ որ չափ ապահովել, որովհետեւ դա շատ կարեւոր է, այն ինչ որ մենք այսօր լսեցինք, դա մենք պետք է ուղղակիորեն ներկայացնենք միջազգային կառույցներին, որպեսզի հասկանալի լինի եւ նրանց համար պարզ լինի, թե ինչի մասին ենք մենք այսօր իրենց խնդրում կամ իրենց արժև պահանջ դնում։ Շնորհակալություն։ Ամփոփելով այսօրվա այս ֆորմատի քննարկումները, ես ցանկանում եմ խոսքը փոխանցել Ամիկի նախագահին, դոկտոր Վիգեն Սեփելյանին եւ պարոն Սեփելյան, խնդրեմ։ Shunwagaluchun, Dr. Babloyan, and I'm going to make my remarks in English, if it's okay. And I have some slides, but before we get to the slides, I just want to thank the scientific committee and organizers for really bringing us together in a medical congress with a type of collaborative energy that we haven't seen, at least I haven't seen in the several decades that I have been participating. I really want to congratulate the organizers for strategically bringing the sessions in such a way to optimize these types of collaborative discussions and exercises. My name is Viken Sepilyan, president of the Armenian Medical International Committee, and I am going to focus my talks on essentially what has happened in the last 2 years since we last met at the Armenian Medical World Congress 2 years ago. The Congress 2 years ago was supposed to take place in Moscow, Russia, as a result of the war and various complications due to the pandemic. The Congress was held in a virtual format. We modified the format to really enhance everybody's understanding, all the participants' understanding of what the healthcare priorities and the healthcare activities that are undergoing in Armenia and Artsakh. And as a result, we eliminated any scientific or informative sessions and only had organizations, governmental entities, international entities to come and present and let us know what their mission is, what their mandate is, what their priorities are, what are some of the challenges, and what are some of the areas of common ground. So the groups that we had
Invited were, of course, the Ministry of Health of Armenia and of Artsakh, the National Institutes of Health of Armenia, the Office of the High Commissioner for Diaspora Affairs, which was very instrumental in plugging us in with some of our activities. We also made sure that we had all the representatives of the international bodies, including the WHO, including the World Bank, including UNICEF, non-Armenian international NGOs, to come and participate, tell us their mission and their activities, and also share and learn from us and some of the activities that the diasporan organizations. One of the results of that meeting was that we conducted a survey and an assessment of the participants, and to learn from our participants specifically what motivates them, what is their mission, and what is their approach towards their activities in Armenia, Artsakh, or the diasporan hubs that they do their activities in. And the purpose of that was to see what are the challenges that we're all experiencing. Are there solutions that can be worked towards that are common solutions that may help all of us in our activities? Are we doing the right thing? Later on, we'll have some sessions that we're going to ask each other some of those hard questions. And over the last few days, and quite frankly, in the past 2 years, since we met over 2 years ago, we have been asking each other these questions, and we have been focusing on some of the challenges that we experienced and working towards solutions. One thing that I have to say that as the president of AMIC, representing the 25 plus organizations in the diaspora, I can unequivocally say that we are very thankful for the collaborative spirit and the collaborative environment that the highest institutions in Armenia have created and have left the doors open, vis-a-vis in the Minister of Health from Armenia. And I'd really like to thank for that partnership also the Office of Diaspora Affairs, the NIH, as well as the Ministry of Health in Artsakh and many of the other institutions. And I'm just going to mention one thing before we go through some of the slides, is that the last unified activity that the AMIC members coalesced to come together, unfortunately, is a reactive activity in response to the humanitarian crisis that is taking place in Artsakh. Many of the AMIC groups came together and launched several campaigns to raise awareness, to put pressure on our local governments in the diaspora, as well as to raise funds to help provide anything that is needed for Artsakh and for all our colleagues, our brothers and sisters who are listening in Artsakh. I really want you to hear this, is that we know that you are suffering, but we are suffering in the diaspora with you. You are on our minds every day, and that we are trying whatever we can to find a peaceful resolution and a permanent solution to the situation and to this crisis that is taking place right now. These advocacy activities included a visit to with the U.S. ambassador yesterday, where the delegation of American physicians and scientists met directly with the U.S. ambassador to share our true concern of the crisis that is undergoing and the telltale warning signs of potential for ethnic cleansing and genocide
telltale warning signs, similar ones that existed prior to 1915. We made our concerns heard, and we just want you to know that you are with us, you are in our minds, you are in our hearts, and we are working to try and do whatever we can, whatever that is, to try and help a solution, find a peaceful solution. I'm going to next just go over some of the findings from our survey that we conducted over AMIC members. I'd like to thank many of the members who participated, many of the intellectuals, including colleagues in Armenia who helped us put together this survey. And I especially want to thank Dr. Salpi Akaragyan and Dr. Lucy Huckabee for analyzing these numbers and putting these, compiling these in various domains so that we can share it with the attendees today. So a total of 22 organizations at the time participated in the survey. The list of these organizations are from all over the world: North America, South America, and different parts of the world in diaspora. We were able to compile data from 14 organizations that were that presented in a complete manner, and a number of challenges and barriers that were reported from our member organizations. And this is a pretty diverse list of challenges that we have. I'm not going to go through them all, but the group that was working on sort of finding common grounds took this list of challenges and barriers and then was able to neatly fit them into 6 domains. These domains include resources, people-related barriers, as the minister alluded to, where there is that human resources barriers within the ministry and expertise. We also share that challenges within the diaspora. Various regulations and governmental barriers that need to be overcome to accomplish some of our goals. Education-related barriers, of course, this is again something that we share. We clearly see as a challenge where if we were to be able to align a mutual challenge of educating healthcare professionals within Armenia so that we can conduct the projects in an effective manner, proper collaboration, and then geopolitical issues, which for the most part are out of our control. Resource issues are financial, of course. Many of our member organizations are non-for-profit organizations and rely on financial donations to work. Some have endowments. However, finances are always a challenge. People and, of course, time. These are all things that there are local solutions for each organization to tackle. People-related barriers include lack of confidence, lack of trust, recruitment of volunteers, having the availability of reliable volunteers, ethical considerations, commitment, unhealthy competition, lack of motivation, lack of personnel, donor fatigue, and cultural and linguistic differences. On the side of the government regulations, things that were mentioned were different standards in healthcare delivery, the difficulty with travel, especially this was the case during COVID, issues with customs, issues with regulation, and also over the past several years, there have been recurring emergency crisis, which of course impacts the way that we do our activities. Education-related barriers is what is the role of diasporan educators? There's a lack of education and training on the receiving end. There's a lack of medical tools where if an educator is to deliver their expertise,
the medical tools need to be available. Also, disagreements in different protocols, and we can say this that we saw this some very obvious disagreements in the course of this Congress, right, where some criteria or some protocols coming from one area of the world may differ and may not necessarily apply to this part of the world. So, it's important to keep that in mind. And also physician buy-in. That's a very, very important issue. Is the educational activities that are being engaged in, are they being received properly? Are they meeting their learning objectives? Collaboration, of course, is always an issue, and geopolitics, instability, war, all this that has kept us and has caused, disruptions in the way that we deliver our mission. Questions for discussion are, what are the consequences of these barriers? This is something for all of us to think about. What are the possible interventions and action items to be taken to help overcome? Some of these solutions, obviously, each diasporan member or diasporan region has the solution in their unique area. However, some of them, we have to find the answers together. Other questions are to determine who are the parties who will work together in alleviating some of these barriers, and also determine the timeline. How much time do we have? How big is the problem? What are the deadlines that we have to work together in order to solve some of these issues? And what can we do better? This is a hard question that we all should think about. Of course, the answer isn't something that is to be found in the course of several days of a conference, but this is something to all of us to sit back, digest the content of this conference. Many of us are going to jump on planes and head back. What I would encourage all of you to do is use some of that downtime, use some of that travel to truly sit back and reflect on what has happened here, what have we been doing, and work towards, brainstorming some ideas to some unique problems and solutions, and please share them with us. Please share them with us. We're open to ideas and suggestions. We don't say no to anybody, and we would like to hear from you, because truly it is together that we can do more. So with that, I'm going to yield some of my time to some of our AMIC member organizations, which I have also asked to chime in and to share some thoughts in terms of what is the future hold? What are some of the solutions as we move forward? As we move forward to our next step that we take. So with that, I'm going to ask Dr. Garni Barkhudarian and Dr. Lawrence Najarian, presidents of two of our organizations, to have a few minutes to share some of their thoughts on this. Dr. Barkhudarian, if you can come up to the podium and speak from the podium. Շատ շնորհակալ եմ Dr. Sepilian, Dr. Babloyan, նախարար Ավանեսյան, նախարար Թաթևոսյան, կներեք, որ իմ presentations անգլերենով կշարունակեմ. Dear colleagues, Scientific Organizing Committee, thank you so much for inviting me. That's actually not my lecture. Can you put the AAMS lecture on? Thank you for inviting me to speak. I'm just going to take a few minutes to talk about what we are facing as well from a diasporan perspective. We were specifically asked to discuss some of what are the challenges that we face that Dr. Sepilian enumerated very nicely with the results of the past World Congress. And also, what are we going to do to try to address these as our organization moving forward?
So just very briefly, many of you already know this, the Armenian American Medical Society is a professional society centered in Southern California, but it is a national organization, and we aim to improve the healthcare needs of the Armenian population in the Southern California and national American areas, as well as to work with our diasporan colleagues to help the healthcare needs in Armenia and other areas around the world. You can see our mission statement. We discussed this in some detail yesterday, so I won't repeat a lot of the stuff we had discussed. This is our board, and the reason I'm showing this is to just reflect on the fact that we are a multidisciplinary organization of healthcare professionals, and our board reflects this very nicely. There's a number of physicians, as you can see, but we also have our vice president, a pharmacist, very important aspect of our organization. Our secretary here, Dr. Liz Zorian, also a very important aspect of our organization, and Dr. Aznavour, one of our dentists, representing the dental aspect of our organization. So we really try to bridge the gap of all the different aspects of healthcare needs within our organization. We've been very active in delivering aid and healthcare resources to Armenia and Artsakh. I'll just do a small highlight of what we have done so far. Some of this came about recently, some of this has been going on for many years. The cryogen oxygen generator project that we had done in collaboration with the Ali Khania National Laboratory, as well as many other AMIC organizations, which we enumerated yesterday, I think is a good example of collaborative efforts. Pediatric Epilepsy Project, the Qarabağ Mobile Clinic, Juvenile Diabetes Camp, rural clinics, Women's Health Clinic, continuing education, which is done both for our United States healthcare professionals, but also for our Armenian and Artsakh healthcare professionals, done in a hybrid fashion often, and healthcare scholarships that are, again, for Armenians on both sides, and recognizing the need in the various different disciplines in healthcare, and then continuing that with mentorship and collaboration such that that can continue to pay forward and to give returns. We've also been very active in crisis response, as Dr. Spilian had mentioned. During the 44-day war, we had tremendous fundraising efforts led by Dr. Kevin Galician. We purchased high-level medical supplies, medications, transports, helped with our colleagues to fill jumbo jets with aid and sent it to Armenia to help deliver these types of support to Artsakh. Healthcare professional in-person support was also done with a number of people here who've traveled here and traveled to Artsakh to help in various ways. COVID-19 response, similarly, medication supply procurement, medical education. We were still learning how to handle COVID, and we were imparting what we've learned to our colleagues here, as well as we mentioned the oxygen plant. And then currently, as Dr. Stipilian has mentioned, we are very active in another AMIC collaboration to procure vital medication supplies to address the Artsakh blockade situation that that Minister Tatevosyan was discussing, and then trying to work with the International Red Cross and our Russian peacekeepers in conjunction with the Ministers of Health to try to get these across the border. So this is probably the most important slide I wanted to go over. What are the challenges that we see from a diasporan perspective that is an existential issue for us, or existential issues for us? And some of this was enumerated by Dr. Spilian. The first is, what are the gaps and needs in Armenia and Artsakh? Many of us have tremendous expertise in very niche areas, like brain surgery for me, or other areas. And yet that may not be the necessary critical needs that are seen in Armenia and Artsakh, and I think we need to pay a lot of attention to that. We've heard a lot about donor skepticism, donor fatigue. Some of this could be economic, some of this could be due to communication issues, due to understanding what the impact is of what these donations are reaching. And the third big topic is, how do we successfully execute projects that we come up with to help here in Armenia and Artsakh? So some solutions.
in my mind, and I will be continually advocating this, is we need to work collaboratively, much as is the theme of this conference. We need to work collaboratively, and not just with our diasporan organizations, but with the Armenian organizations here, the ministers of health in Armenia and Artsakh, the various nonprofit organizations, the various institutions that was listed by Dr. Sepilian. We really need to work collaboratively together, because this is the only way we can have exchange of ideas. And some of the projects I mentioned was a result of listening to what the needs are, understanding the problem, understanding the resource issues, and then working together collaboratively from diasporan side to help with our experts and our fundraising capabilities to execute on these. With regards to donor skepticism and fatigue, I think a primary issue is communicating what we're doing. Many people donate, and then it seems like the funds go into a black box, and we never really understand what was the impact of the donations. So our organization has been taking aims and taking strides to really communicate this to our donors directly, reiterating exactly what we're doing, exactly how we're going to execute our strategy, so they understand that their dollars are making an impact, and continually giving them feedback as to how they're helping us. And even in dire economic situations which we are facing now, this will help hopefully inspire others to continue to donate. But also, it's hard to just rely on the same donors constantly giving us money from their same pocketbooks. And I think we really need to diversify our funding sources. I've had great conversations with numerous people here who have similar strategies, but applying for international grants, federal grants, there's a lot of financial resources there, and that will give us a lot more opportunity to aid and support here. With regards to executing our projects, I think the key thing that we have to think about is solidarity. It's a two-way street. We really want to work in a way that elevates everybody. Nobody really gains from one person going and executing a project and leaving, and then that's forgotten. We really want to make sure things are sustainable, such that the people could take ownership of that project wherever we execute that. A hybrid approach is very helpful, taking advantage of the technology we've seen, and this has been very successful. Collaborating with regional nonprofit organizations, boots on the ground, this has been very effective. Our collaboration with AIM Fund, led by Salpi Arkaragian and others, has been very effective, giving us an additional layer of communication and understanding of what the challenges are and issues are, and getting live feedback. And then, of course, working with our government agencies to help us remove some of the barriers that Dr. Sepilian had enumerated to help us collaborate. Things like customs, things like some regulations that can really help us get what we're trying to help across and be effective. And the final point is, well, we continually need to assess the efficacy of what we're doing. It's very easy to set up a project and then forget about it, but we need to have metrics that we monitor and assess, are we making a difference still at this point or not? And if we're not, maybe we move it in a different direction. But I think we need to continue to do that to make sure our efforts are appropriately utilized and not going in vain. And finally, again, I would encourage, many of us are here doing this already, many of us are AMIC organization members, but I would encourage any Armenian organization that has any aspect in healthcare to consider joining and becoming an active member in AMIC. At our last count, we counted 120 nonprofit organizations around the world that have a focus in healthcare, and yet only about 25 are active members in AMIC. So this can help us collaborate better, to reduce redundancies, to become more efficient, and to address the primary goals that are enumerated by the Ministers of Health. Thank you very much. Thank you, Dr. Barkhudarian, and I do want to highlight and point out some of the things Dr. Barkhudarian had said, and some of the things we learned during this conference, including what our minister presented on truly what are the gaps, what are the challenges that Armenia is facing, and she very eloquently outlined what are some of the potential solutions or roadmaps, and how can the diaspora be engaged. We heard a few days ago Dr. Shekhardemian's talk, which I don't see him in the room anymore,
truly very elegantly highlighted on what are some of the low-lying fruit, primary care, which is one of the pillars and cornerstones of an effective national healthcare strategy. And it is so simple, the way that he outlined the slides. I don't see Shant here, but I told him I would put him on the spot one more time, but apparently he left. But oh, got it. Okay. Another presentation that we saw, which was during the opening session, of the colleagues that came together in a collaborative and a partnership fashion in the discipline of managing stroke, which is the number 2 leading cause of morbidity and mortality, led by Professor Babikian, in collaboration and partnership with colleagues from all over the world, working with colleagues and partners here in Armenia to truly show and statistically make a difference in the morbidity and mortality in death from stroke, from prevention to proper management and to post-stroke management to reduce the burden of the disease. And this can be seen as a model where all of us, we can learn from and perhaps, and be open-minded, be open to change. Many of us are set in our ways, and perhaps we started our activities as a result of not knowing what were the gaps, not knowing what were the most important issues that Armenia needed, and hence somebody approached us with a project, and we thought it sounded good, and we got running without necessarily properly assessing the true needs. And I would challenge all of us to be open to that, knowing that Armenia it's different times now. We have institutions in Armenia. We have a Ministry of Health that is open and is inviting the diaspora with the right expertise, with the right intentions to come in and try and address some of the top priorities we have. With that, I am going to yield my time back. I may have gone over, but thank you, Dr. Babloyan, for the opportunity. Սիրելի բարեկամներ, Տիկին նախարար, պարոն նախարար, պարոն Սեպելյան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այս շատ կարևոր քննարկման եւ ներկայացումների համար։ Կարծեմ, որ շատերի համար հարցերը, որոնք որ դեռ կային, բավականի պարզաբանվեցին, պատկերացումներ ստեղծվեցին, գլոբալ առումով ինչպես կարող ենք առաջ շարժվել, ինչպես կարող ենք ել ավելի ընդլայնել եւ բարելավել մեր համագործակցությունը եւ որպեսզի հասնենք լավագույն արդյունքներին։ Շնորհակալություն, շարունակում ենք մեր աշխատանքը։ Շնորհակալություն։ Ես պետք է հրավիրեմ հաջորդ մեր վարողներին, դոկտոր Գևորգ Յակջանին եւ Համբարձում Սիմոնյանին, եւ պետք է զգուշացնեմ բոլորին, որ մեր ծրագրի մեջ մի փոքր փոփոխություն տեղի կունենա, հաշվի առնելով, որ մենք ժամը 12-ին ունենք ծրագրված կապ Արցախի հետ, որտեղ որ Ռուբեն Վարդանյանը պետք է հանդես գա, մենք չենք կարող այդ ժամը փոխել, ուստի մենք քննարկումների ժամանակ կընդհատվենք, կիրականացնենք այդ մեր կապը Արցախի հետ եւ հետո կշարունակենք արդեն այն հատվածը, որտեղ որ մենք ընդհատվել ենք։ Խնդրեմ, դոկտոր Յակջան։ Շնորհակալություն, դոկտոր Բաբլոյան։ Մենք գիտենք, որ բոլորս նստած ենք եղել երկար ժամանակ, ես կխնդրեմ 2 րոպե վեր կացեք ոտքի վրա մի շարժում արեք, կխնդրեմ Հայկոյի երգը դնեք, հա, եթե դժվար չի։ Մի քիչ շարժվեք, որտեղ մենք սկսելու ենք ինտենսիվ աշխատելը։ Մեր social մեդիան
կարող է Հայկոյի երգը դնի, մի քիչ շարժվեք, ձեր տեղը։ Ամեն անգամ ես զարմանում եմ, որ բաժինս արենց ինձ իմ լուսավոր Սրտիս երթումը չեմ դավաճանի Մեր սերը երկրային աստիճանի Խնդրում եմ բոլորը նստել, արդեն մենք սկսում ենք մեր սեկցիան, տեղում նստելու մասին ենք։ Խնդրում եմ նստեք։ Խնդրում եմ բոլորը նստել։ Okay, you will present. Խնդրում եմ բոլորը նստել։ Հարգելի գործընկերներ, մենք մեր սեկցիան շարունակենք։ Հեսա կկան չեն, կանոնները վասվեց։ Շուշուտ անենք, Արին չի ուզում խոսա, Ռոզալինին տանք թող խոսա, հետո National Health-ում միատել։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ ձեր տեղերը զբաղվածնել։ Մենք սկսում ենք մեր սեկցիան, որպես կոմոդերատորներ ես ու համբարձումը, մենք ուզում ենք մեր սերտիֆիկատները պլենար սպիկերներին անպայման այսօր տանք, և քանի որ գիտենք վերջում մարդիկ կարող է չմասնակցեն, մենք ուզում ենք անենք այսօր հիմա այս սեկցիային։ Ես ուզում եմ տեսնեմ դոկտոր Բաբիկյանը դահլիճում է, դոկտոր տեսա ես Բաբիկյանին, դոկտոր Բելեզիկյանը դահլիճում է, թե ոչ։ Նախարար է դուրս եկավ, շատ լավ, կգա, մենք նորան տեղում է, սեդա նորան մնացում է, այստեղ է ոչ, թե ոչ, շատ լավ։ Դոկտոր Բաբիկյան, խնդրում եմ մոտիկանալ ամբյոնին, սերտիֆիկատը տալու համար, դոկտոր Բաբիկյան։ Այս սերտիֆիկատը պատրաստված է նկարիչի կողմից, ձեռքով սերտիֆիկատ է, և մենք շատ շնորհակալ ենք ձեր մասնակցության համար կոնֆերանսին, որ տվեց ուշ և նոր ուղղություններ։ Well, this comes as a surprise. Thank you and thank you. I wanted to take just a moment to continue with the conversations we were having earlier. We were looking at what's not working, and I'm going to turn that around a little bit and say many things are working very well. So let's take credit for what we're doing and do this to, each one of you, do this to yourselves. You're doing something right. The question is, how can we do it better? So that's what these guys, that's what Garni was talking about a moment ago. And when I think of the work that we've been doing, particularly in Boston, I feel lucky we have so many talented people at the AMA doing their part, and how much we've been producing. So, all good for that. I'm also finding it amazing how our national pastime is to criticize those who do something good. So I'm going to say, thank you for the ministry for what they do for the stroke system, because they have been effective in helping us build it better. So I would like to say just thank you. That is important. Lastly, where we need to go is stop being amateurish and being professional. And please, let's not say there is no money. There is money to do this. We're just not approaching the right people to get the money to make it happen. There is money in Boston. There is money in LA. There's money elsewhere in the United States, I'm assuming in Europe and elsewhere, to make our dreams come true. It's our leadership, it's us who have to make it happen. So a dose of optimism, we can be better,
and we can do it better. Let's just do it. Thank you. Next certificate to our honorary guest, Nora Pashian from Imperial College of London. Please. Հարգարժան գործընկերներ, մենք շարունակում ենք մեր այսօրվա եզրափակիչ պլենար սեսիան եւ հաջորդ փուլում մենք անդրադառնալու ենք դիասպորայի Սփյուռքի կազմակերպությունների կողմից Հայաստանում իրականացվող ծրագրերին, քանի որ մենք մեր օրակարգից փոքրինչ շեղվել ենք, բայց դա կառավարելի process է, երբեք չանհանգստանաք։ Մենք սկսենք ներկայացնել ծրագրերը, ապա կունենանք ընդմիջում, կվերադառնանք նորից մեր գրաֆիկին, կլսենք հաջորդ պլենար դասախոսին, ապա կշարունակենք դիասպորայի ծրագրերով եւ մեր քննարկումը ունենք, պանելային քննարկում եւ եզրափակիչ։ Հիմա մինչեւ Սփյուռքի ծրագրերի անցնելը, ներկայացնելու մենք ունենք կարճ ելույթ, որի համար կխնդրեմ Ռոզալին Ազայան Փոնտենա եւ ներկայացնի Armenian American Medical Association-ը Բոստոնի վերաբերյալ զեկուցությունն։ Ռոզալին, please. Nazarian. Merci. Well, it's really a privilege to be here. Thank you so much for letting me share the work of the Armenian American Medical Association. I'm the president, Dr. Razlan Nazarian. Our executive consists of Dr. Hovik Chitilian, Shant Parsechian, and Alexa Diranyan. The mission, who are we? We were established in 1972, and our nonprofit association serves the medical community in the greater New England area. We represent roughly 300 members, and we recently celebrated our 50th anniversary. Our board also consists of Dr. Viken Babikian, Dr. Gail Guzelian, Armine Mirzabekyan, Armen Arslanyan, Bacem Minasyan, and most recently, Nancy Barsamian. Our mission is to promote excellence in healthcare in the Armenian communities that we serve and to support the professional development of our members through collaboration with colleagues in the United States and abroad. We work to improve healthcare delivery, medical education, and research in Armenia and Artsakh. Our strategic initiatives include mentorship of students, residents, junior healthcare practitioners, community service in New England, Armenia, and Artsakh, professional growth to support our colleagues abroad and locally, expanding their areas of expertise and skills, work and service in Armenia, and fundraising. We have a scholarship program and a grant funding program, as well as important collaborations. We can't do this work alone. Just showing here some representative partner organizations that we've worked with. Our professional development, mentorship, and community outreach, this is just the sampling shown here. We've had a semi-annual blood drive, a series of COVID webinars, a Women in Medicine seminar. We have networking events throughout the year, most recently a literature and medicine event with Peter Balakian.
Some of our completed works in Armenia include delivery of COVID supplies and oxygen concentrators to nursing homes in Gyumri, and sustaining durable equipment for hospitals. Other completed projects, most recently, these photographs are just from a couple days ago at the Ali Khanyan Physics Institute, where we helped support the purchase of the new oxygen generator so that the people of Armenia will never again be short of oxygen. We also support the medical library subscription so that physicians here can access all of the relevant new research and data in medicine. Our completed projects in Artsakh include the donation of various medical devices and COVID supplies as shown here. I'd just like to detail a little bit some of our work with Partners for World Health. The problem started in 2020, and it was a compounded problem between the status of healthcare in Armenia, the COVID-19 pandemic, and the Artsakh war. The really solution began as a grassroots effort with my husband, Dr. Ara Nazarian, in our home garage, as shown there. And it was a traveler program in combination with the Armenian American Medical Association to deliver supplies to the Yerevan Burn Institute to treat the patients suffering from white phosphorus wounds. We had to find a scalable solution, and that was to work with Partners for World Health, which is a nonprofit based in the United States. And the goal was to donate a 40-foot container of medical supplies to 2 hospitals in Armenia to help improve the healthcare delivery. Our project entailed a detailed inventory assessment and a request for information sheets. So we surveyed many hospitals to best match the available supplies with the need locally. Then there was the issue of transporting the supplies, which Partners for World Health helped coordinate. And then once the supplies were here, there was an issue with customs and tax issues as well. So we partnered with a on-the-ground NGO, which was Meduni. You can see here the shipment being prepared in Maine and being shipped over in this container for Surp Asfadzamide and also the Traumatology Center. So one of the challenges was hospital identification and needs assessment. And this could not have been done without our program director, Katrina Minzigyan, and on the ground hired representative Aynesa Asmanugulian. And another issue was the customs in Armenia, which we overcame by partnering with the local NGO. We were successfully able to complete a 13-month-long international project. We secured and gifted $457,000 of medical supplies. The strengths of this work were really board members who were passionate about improving healthcare in Armenia, generous donors, transparency of funds within our organization, a diaspora with cultural and emotional ties to Armenia and Artsakh, and the sheer will and determination to get this work done. Here is a letter of thanks from the chief of the Traumatology Center. A more recent project is the hyperbaric oxygen chamber. The goal was to bring modern hyperbaric oxygen capability to Armenia and Artsakh. And the goal was to provide both a comprehensive treatment capability as well as training of local physicians to make this a sustainable program. 2 refurbished hyperbaric oxygen chambers were supplied to the Republican Hospital and Mikhailian Institute in Yerevan. There were 2 key donors to help fund these devices, shipping costs, as well as support the ongoing maintenance of the devices themselves. There are many important indications for this type of therapy, and most recently, a 31-year-old man with a highly mortal necrotizing fasciitis was successfully treated with our new device. Here's a picture of the HBO installation at the Mikhailian with our American experts from the Serena group, including Dr. Thomas Serena himself. And they also taught a course to teach these local physicians how to use and the appropriate indications and complication management for this treatment.
Here's a sampling of our ongoing and future works. We still have the HBO installation and training to be completed in Artsakh. This project is on hold indefinitely due to the blockade. We have CME programs in conjunction with ICPD, who's done excellent work. We have funded through our grant program 2 works with the Tufenkian Foundation on Artsakh combat casualty care and the Viva Charity Foundation, which is a pilot program for prenatal screening in Gyumri. We've also worked in collaboration with COAF, and this year we'll be holding our inaugural Healthcare Innovation and Research Symposium and have an exciting speaker lineup in the fall. We have exciting collaborations ongoing with HENAR, FAR, and the AUA as shown here. In the future, our organization will be focusing its efforts on education and training to improve healthcare delivery and measurable outcomes to assess our impact. We'd like to continue our close collaboration with the Ministries of Health and partner organizations, including AMEC, and to improve communication and outreach. This will be through expanding our circle of influence and also a better coordination of our efforts. Because միասին կարող ենք ավելին. Շատ շնորհակալ եմ. Thank you, Rosalind. I think we will not have any questions, but I just want to mention during the Artsakh Ministry of Health presentation, they mentioned they need an anesthesiology machine for a children's hospital. And what I will ask them to prepare these videos and provide to all our AMIC organizations so they can show to their members. And Sharon, she has a great idea to bring this video to the congressional hearing, which will be sometime soon in Washington, as a fact about the situation in Artsakh. So we will use this video wisely to make sure that the voices of the doctors in Artsakh can be heard. Thank you very much for your work. You are doing excellent work. I'm in the middle of New York and Boston. I'm a member there. I'm a member there. So thank you very much for your work and your organization. Thank you. Եվ մինչև սուրճի ընդմիջման գնալը մեր եւս մեկ ներկայացում կլսենք առողջապահության ազգային ինստիտուտի կողմից իրականացված հարցման տվյալները կներկայացնի Աննա Իսահակյանը հարցումը վերաբերվում է Սփյուռքի հետ համագործակցության առողջապահության աշխատողների եւ կառավարիչների միջև անցկացվել հարցումը Աննա ջան խնդրեմ Շնորհակալություն, բարև բոլորին, ես ներկայացումը կներկայացնեմ անգլերեն լեզվով Thank you everyone. Today we are going to discuss the ESPRA's role in Armenia healthcare sector, which is really important because we want to introduce what is the perspective of Armenian healthcare professionals and executives. So we conducted this survey in a collaboration with AMIC and MOH as well, and the survey consists of 2 parts. The first part is about the perspective of Armenian healthcare workers, and the second part is perspective of executives working in Armenia. So why we wanted to do that? Because we wanted to identify key development priorities, making the collaboration between Armenia and Armenian diaspora more effectively. So the survey was conducted by convenience sampling. We included clinical workers working in Armenia, and we have more than 200 participants. We can see that we have participants who were like physicians, and we also included nurses as well as other healthcare professionals. Also, we have representatives from each region, and of course, majority were from Yerevan, but also majority of healthcare professionals working in Yerevan. So, but we have like representatives from polyclinics, ambulatory care centers, health centers, as well as from public hospitals and private hospitals. So basically, yes, it's a convenience sampling. It's not representing everyone, but at least we try to include as many different participants as we could.
And we provided them key fields, and we wanted to understand how they perceive it, what is the most important, what is the least important in their opinions. So first of all is medical education, and more than 50 participants believe that medical education is a key priority field that need to be improved in Armenia. And the second was universal health coverage and overall healthcare system. 40% believe that it is the field that need to be improved, as well as 40% and more believe that we need to improve emergency medicine. And biomedical research was 25% believe that it's the most important field, and infrastructures, it was 38 point. So the next question which we ask them is, in the field of medical assistance, how do participants see the diaspora's involvement? And we can see that more than 39% of participants believe that they have expectation to create a modern infrastructures in Armenia and the places where, for example, regions where there is a poor medical care. As well as they need medical assistance in the places where it's hard to reach. The other question was, what areas do participants seek cooperation with specialists from the diaspora? And we can see that they have expectation that there will be an exchange, so Armenian physicians can learn abroad from their diaspora colleagues, but as well as they have expectation to see case presentation, webinars, and lectures conducted by diaspora specialists. And what is the perspective of administrative staff, executives working in Armenia? And we again have a convenient sampling, workers who are working in the Armenian healthcare sector, and it was number of participants, 30 participants. So what is the key improvements that could lead to significant development of Armenia healthcare system? 20% believe that it's assisting in a mandatory health insurance. Also 20% believe that improving medical education, and 70% believe that we need to improve the social guarantees and working conditions for medical workers. And what is the most effective method for utilizing human resources for diaspora medical associations? And we can see that 20% believe that it's visit to hard-to-reach places and organizing the courses in the region. So overall, when we are reflecting back what is the opinion of executive as well as healthcare professionals, we can see that they believe that we need a help in the regions and a hard to reach places where we have poor infrastructures. We need to develop regions, and we need to support places where we need help. We also asked what was the main barriers that executives think that could play a role, and it was majority is bureaucracy, as well as language, and culture is only 7%. So I want to thank everyone who supported this survey, from AMIC, from NIH, and from Ministry of Health. You can see all of them. So thank you so much, and yes, together we can do more. Thank you. Շնորհակալություն Անա ջան, կարծում եմ շատ կարևոր էր այս ինֆորմացիան մեր գործընկերների համար, հետագա գործողությունները պլանավորելու։ Մինչև ընդմիջման գնալը ես մի բան եմ ուզում հայտարարել եւ խնդրել արգարժան գործընկերներ, փորձենք հնարավորինս էֆեկտիվ եւ արագ կազմակերպել, ձեր ներողամտությունն ենք հայցում մի փոքր մեր գրաֆիկի մեջ մնալու համար, ուղիղ 11:55 րոպե խնդրում եմ լինենք դալիճում, որովհետեւ հաջորդ միացումը 12-ին Zoom բանի նաեւ Zoom-ի միջոցով է լինելու եւ չենք կարող սքեջուլը շարժել։ Խնդրում եմ արագ ձեր սուրճը եւ Գեորգ Վիգենիչի ասած մարզանքը արեք ու վերադառնանք մեր գործին։ Շնորհակալություն։ 5 minutes before 12, please be here because we have a connection with Ruben Vartanyan from, yeah, thank you. Կխնդրեմ մեր մասնագետները կարող են Հայկո միացնեն։ Recording in progress.
պակաս են։ Գտան։ Կանեն։ Այո։ Ամեն անգամ ես զարմանում եմ, որ բաժինս արենց ինձ իմ լուսավոր Սրտիս երթումը չեմ դավաճանի Մեր սերը երկրային աստիճանի Սիրո ճամփոր դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը Ես ու դու սիրով վերև Արև Արև ձեզ Հա, իդեալական իմ ձենը ոնց է, կադրս կարծիքս ոնց է Ես մասնագետներ են աշխատում այստեղ Լավ Նորմալ, բրա, դեսի մենա սպասելիքներ կա, լավ տեսնենք Все, да ես անջատ եմ կարծինք ազգուկ, հա, բրատ Լավ ծավատ, նա Մեզ համար է օրը կարևորը Ես ու դու սիրով վերև Սիրո ճամփոր դեպի վերև Ամուս եղբիր իմ ձեռքը, դիես ձեռքը Զգում են երկուսով Աչքերիդ մեջ ենքան սերկա, ենքան շատ, որ խելքի չեմ գա, ես երջանկությանը երանի Քո սրտի մեջ ենքան սերկա, որ էլ ուրիշին քեզ չեմ տա, սիրտս տավոր հետըտ սերանի Թող իմ սուրճը ժամերով, սեղանին սարի, տարվեմ քեզ համբուրելով Սիրտը իմ խելարի Կարոտով քո գիրկը կա Ես գիշերով Սիրը հարիմ սիրտը տավոր Քեզ համար երկի սիրով Աչքերիդ մեջ ենքան սեր կա Խելքի չեմ գա
Բաց, մեկ երկրորդ չորս, մեկ, լավ է։ Քեզ Սիրտը իմ հազարավոր սրտերի մեջ քոնին դարձավ Քեզ Երկուսով երջանկությանը մոտեցող երկու անուն Հակառակ չենք լինելու այլ հավիտյան իրար հանում Ամենան մոտը իմ սրտին դու ես Ամենան առաջինը ով ինձ զգում ես Ամենան կարևոր երազանքն ես Կյանքն ես իմ, թանկն ես իմ ամենան Ես ուզում եմ, երազում եմ, որ զգացմունքս չունենա վերջ Որ կարդամ ճակատագիր դարձած անունդ իմ սրտի մեջ Երբ որ քեզ եմ պատատվում ես զգում եմ կահավերջություն Միավոր ու մենք դառնում ենք անբաժան անվերջություն Ամենան մոտը իմ սրտին դու ես Ամենան առաջինը ով ինձ զգում ես Ամենան կարևոր երազանքն ես Կյանքն ես իմ, թանկն ես իմ ամենան Մոտը իմ սրտին դու ես Ամենան առաջինը ով ինձ զգում ես Ամենան կարևոր երազանքն ես Կյանքն ես իմ, թանկն ես իմ ամենան Ամեն անգամ ես զարմանում եմ, որ բաժինս արենց ինձ իմ լուսավոր
Սրտիս երթումը չեմ դավաճանի Մեր սերը երկրային աստիճանի Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը Ես ու դու սիրով Siro jumpo de pivere Amor sechmir im zerka pie zerka Skumen yerkusov Hazaru mi ashchar Բայց կա ու միայն մեկն է ինձ համար Աչքերիդ մեջ ենքան սերկա Ենքան շատ որ խելքի չեմ գա Ես երջանկությանը երանի Քո սրտի մեջ ենքան սերկա Որ էլ ուրիշին քեզ չեմ տա Սիրտս տամոր հետըտ սերանի Թող իմ սուրճը ժամերով Սեղանին սարի Տարվեմ քեզ համբուրելով Սիրտը իմ խելարի Կարոտով քո գիրկը կա Ես գիշերուով Սիրը հարիմ սիրտը տավոր Քեզ համար երկի սիրով օրով Աչքերիդ մեջ ենքան սերկա խելքի չեմ գա Ես երջանկությանը երանի Քո սրտի մեջ ենքան սերկա Որ էլ ուրիշին քեզ չեմ տա Սիրտս տամոր հետը սերանի Աչքերիդ մեջ ենքան սերկա խելքի չեմ գա Ես երջանկությանը երանի Քո սրտի մեջ ենքան սերկա Որ էլ ուրիշին քեզ չեմ տա Սիրտս տամոր հետը սերանի Թողելի Չի եղել երբեք իմ կյանքի մեջ Որ սեր լինի այսքան իմ սրտի մեջ Հանդիպել եմ քեզ, ասել եմ վերջ Ես գտա ինձ սեր այս աշխարհի մեջ Մաքուր սերը սրտին դեղ ու դարմանը Քեզ գժի պես սիրեմ սիրտդ զարմանը Մենք հավերջ չենք հավերջ սերը կմնա Սեր դուր սերար ինչքան սիրտդ կամենա Մաքուր սերը սրտին դեղ ու դարմանը Քեզ գժի պես սիրեմ սիրտդ զարմանը Մենք հավերջ չենք հավերջ սերը կմնա Սեր դուր սերար ինչքան սիրտդ կամենա Չի եղել սերնին այսքան վարար Սիրտդ ինձ տվիր իմը արար Ինձ ասես ուրիշ աշխարհ տարար Ինչ էր պետք մարդուն սիրելու համար Մաքուր սերը սրտին դեղ ու դարմանը Քեզ գժի պես սիրեմ սիրտդ զարմանը Մենք հավերջ չենք հավերջ սերը կմնա Սեր դուր սերար ինչքան սիրտ
Gaugena Anzrevi het Gaugena Spasem te voć Gaugena Ayo te voć Ayo te voć Gaugena Tohu isheta Gaugena Chem havata Gaugena Sucipito Manasbaro Hey Mekan kam Inkan kimet to gaugena Gaugena Mekan kam Himsiro met to gaugena Gaugena Իմ հոգին բոլոր հոգիներից լուր ճանաչեց քեզ Սիրտը իմ հազարավոր սրտերի մեջ քոնին դարձավ քեզ Երկուսով երջանկությանը մոտեցող երկու անուն Հարգելի մասնակիցներ, խնդրում ենք
Հարգելի մասնակիցներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, մենք սկսում ենք։ Հարգելի մասնակիցներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, սեսիան սկսվում է։ He will tell. Մի հատ միկրոֆոնը ուրակ, բերեք, միկրոֆոնը բերեք ստեղի։ Դոկտոր Յակջան, Գևորգ Յակջան, համեցեք, դոկտոր Սիմոնյան, համեցեք։ Դոկտոր Սիմոնյան, թե կարելի է դուք ընդ նստեք, որ ես հեշտ կամ այդտեղ։ Ժողովուրդ եկեք մեջտեղի շարքը խնդրում եմ, անցեք Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, մենք միացել ենք Արցախ եւ Ռուբեն Վարդանյանը արդեն մեզ հետ կապի մեջ է։ Ողջույն Ռուբեն։ Բարև ձեզ բոլորին։ Ես ցանկանում եմ ներկայացնել Ռուբեն Վարդանյանին, չնայած վստահ եմ, որ ներկայացնելու կարիք չկա, բայց ամեն դեպքում, քանի որ կանոնակարգը պահանջում է, որ պետք է ներկայացնենք, պետք է ներկայացնեմ։ Բայց Ռուբենին չեմ կարող նույն կանոնակարգով ներկայացնել, որովհետև ինքը տարբերվում է շատերից, տարբերվում է, հիմա կասեմ ինչով։ Նախ Ռուբենը լինելով Ռուսաստանի քաղաքացի հանդիսանում էր դիասպորայի ներկայացուցիչ, հետո դառնալով Հայաստանի քաղաքացի հանդիսացավ Հայաստանի ներկայացուցիչ, ներկայումս Ռուբենը հանդիսանում է Արցախի ներկայացուցիչ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Հայաստան, Արցախ, Սփյուռք, այս ամբողջը ամփոփված է Ռուբենի մեջ։ Մի մարդ, որը առասպելական կարողապատայի և պատմական նշանակություն ունի այս օրերին մեր երկրի, մեր ազգի համար։ Այդ իսկ պատճառով, քանի որ բավականի երկար պետք է ներկայացնեմ իրեն, պետք է խնդրեմ գործընկերոջս, որպեսզի ինքը ավելի արագ և հստակ շարունակի ներկայացնել Ռուբեն Վարդանյանին։ Ռուբեն Կարլենի Վարդանյանը հասարակական քաղաքական գործիչ է, սոցիալական ձեռներեց և վենչուրային բարերար։ 2002 թվականի նոյեմբերի 4-ից մինչև 2023 թվականի փետրվարի 23-ը զբաղեցրել է Արցախի Հանրապետության պետական նախարարի պաշտոնը, Արցախում գործունեություն ծավալող «Մենք ենք մեր սարերը» տարածքային գործակալության համահիմնադիրն է։
Նա հայտնի է որպես ռուսական ֆոնդային շուկայի հիմնադիրներից մեկը, մի շարք գլոբալ նախագծերի համահիմնադիր և գործընկեր, մի շարք խոշոր ընկերությունների, կրթական հիմնարկությունների, մասնագիտական և փորձագիտական կազմակերպությունների, կառավարման և խորհրդատվական խորհուրդների անդամ, տեղական ու միջազգային մրցանակների դափնեկիր։ Ռուբեն Վարդանյանի ամենանշանակալի նախագծերից են Տրոյկա Դիալոգ ներդրումային ընկերությունը, Սկոլկովո բիզնես դպրոցը, Phoenix Advisors and Philip Feeling Good ընկերությունները Ռուսաստանում, Հայաստանում UVC Դիլիջան միջազգային քոլեջը, Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամը հայտնի FAST, Տաթևներ ճոպանուղին, Մատենա առաջնորդության դպրոցը, Ավրորա միջազգային մարդասիրական նախաձեռնությունը, Հենար հիմնադրամը, Արցախի Հանրապետության բնակիչների աջակցության Մենք ենք մեր սարերը տարածքային զարգացման գործակալությունը, Ապագա հայկականը հասարակական նախաձեռնությունը և այլն։ Ավելի քան 30 տարի Ռուբենն ու իր ընտանիքը աշխարհի տարբեր երկրներից գործընկերների հետ 1.5 միլիարդ դոլարից ավելի ներդրումներ են կատարել մարդկային զարգացման առանցքային ոլորտների, գլոբալ կրթության, առողջապահության, կայուն զարգացման նպատակների նվաճման, հումանիտար խնդիրների լուծման, ժառանգորդության և մարդասիրության ավանդույթների զարգացման նախաձեռնություններում։ 21-րդ դարում աշխարհի և Հայաստանի ու հայերի ապագայի մասին իր հայեցակետերը Ռուբեն Վարդանյանը ներկայացրել է Նունե Ալեքյանի համագործակցությամբ և բազմաթիվ ծրագրերում իր հիմնական գործընկեր Նուբար Աֆեյանի մասնակցությամբ իր հեղինակած «Ճամփաբաժանին» որոշումների ժամանակը ձեռագրում։ Այդ աշխատությամբ դրվեց Հայաստան 2041 նախագծի և մինչև 2041 թվականը երկրի զարգացման երկարաժամկետ ռազմավարության մշակման սկիզբը։ Ռուբեն Վարդանյանի մասնագիտական վաստակն ու հասարակական գործունեությունը բազմիցս նշանավորվել են միջազգային հեղինակավոր մրցանակներով ու պարգևներով, որոնց թվում են Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը, որը շնորհվել է ազգային շահերի պաշտպանության և հանուն Հայաստանի երկարամյա ու բեղմնավոր գործունեության համար, և Հայ առաքելական եկեղեցու բարձրագույն պարգևը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանը։ Շնորհակալություն։ Ճիշտ հաց այս ամենը լսելով հարց է առաջանում։ Մի մարդ, որը որևէ խնդիր չունի ընտանիքում, իր անձնականում, ֆինանսական, կներես չեմ ուզում ասեմ միլիարդատեր կամ միլիարդատեր, ինչ է կորցրել Ռուբենը։ Ռուբենը կորցրել է իր հանգստությունը։ Լսենք Ռուբենին։ Շնորհակալություն սենց ներկայացման համար, պարոն շատ ուրախ եմ, ողջունեմ ձեզ բոլորին Արցախից եւ հնարավորությունը ուզում եմ օգտագործեմ, որ մենք ունենանք շատ ուղիղ անկեղծ զրույց իրավիճակի մասին, որովհետեւ դուք որպես բժիշկներ գիտեք, եթե մենք ուզում ենք, որ հիվանդը բուժվի, առաջինը պետք է ճշգրիտ դիագնոզը տրվի, իմ հնչամ մտքերս են կոշտ և ոչ դուրեկան, բայց ես հաշվում եմ, որ դա միակ ճիշտ ճանապարհն է այս իրավիճակում։ Առաջին ես ուզում ասեմ, որ մենք ունենք լուրջ խնդիր Արցախում, որովհետև 44 օրվա պատերազմից հետո դա իհարկե մեծ շոկային ազդեցություն է թողել հասարակության վրա եւ մարդկանց մոտ հոգեբանները ինձ լավ գիտեն իրավիճակ եւ որոնք անջատվել են ու չեն ուզում իրականությունը ընդունել։ Մենք ունենք շրջապատում, որ ամեն օր բացացնում է իրավիճակը։ Մենք արդեն ոչ թե մենակ դեղորայք կամ ուտելիքի մենք մարդիկ չենք անում, մենք չունենք ոչ բենզին, ոչ դիզել եւ տարիքով մարդիկ չեն կարող գնան դեղեր առնեն եւ մենք սննդի խնդիր ունենք, ամեն ինչ որ մենք կարող խոսանք անverջ, դա ոչ թե մենակ այս վատ իրավիճակն է, բայց շրջապատումը դա ամենավտանգավոր
ռազմական իրավիճակներ, որից դուրս գալը շատ դժվար է միշտ, բայց մարդիկ եւ մի կողմից դա նայում ես ուրախանում ես, որ մարդիկ շարունակում են ապրել հասարակ կյանքով, չեն ուզում հասկանան, որ սա իսկապես մեծ վտանգ է, որը պահանջում է ոչ թե վախ, ոչ թե անջատվել, այլ հասկանալ, որ ընդդիմությունն է միակ տարբերակ, որ մենք կարանք բրկվենք։ Եվ այդ կողմից շրջապատումը ունի լավ կողմը, որ մենք բոլորս մի նավի մեջ ենք, մենք շրջապատման մեջ բոլորս հավասար ենք։ Ցավոք սրտի ինչ որ դեպքեր կան, բայց շատ հազվագյուտ որ մարդիկ փորձեն օգտագործել իրենց անձնական շահերի համար, բայց մեծամասնությունը դա զգում է, որ մենք բոլորս իրարից կախված ենք։ Բայց այդ անջատվածությունը շատ վտանգավոր բան է, որտեղ անջատվածությունը բերում է անտարբերության։ Ասեմ ձեզ, որ այս հայաստապություն ապագայի հետ եւ այդ կողմից այս իրավիճակում մարդկանց տալ հույս, հավատ եւ կամք պայքարելու մեծ աշխատանք է պահանջում։ Դա առաջին լուրջ խնդիրն է, որի առաջ մենք կայնած ենք։ Երկրորդը մենք ունենք շատ լուրջ խնդիր, որ հայկական աշխարհը ոչ լովին հասկանում է իրավիճակը, ոչ լովին փորձում է օգնել Արցախին, ոչ թե որտեղ Արցախում ապրում են 120,000 հայրենակիցներ, այլ որովհետև Արցախը մեր արմատն է, արմատներից մեկն է, որը մեզ պահպանում է որպես հայ ազգ։ Այդ հասկացողությունը եւ այդ գաղափարությունը չի տարվում եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ խնդիր, որը ցավոք սրտի ավելի է ուժեղացել Հայաստանի իշխանության կողմից հնչեցված թեզերով, որ Արցախը մեր գլխացավանքն է եւ մենք Արցախից ազատվենք, Հայաստանը կունենա հաղթություն, հնչեցված գաղափարները, որ Արցախը մեզ պետք չի, որտեղ Արցախը գլխացավանքի Ադրբեջանի կազմում Գլենդելի կամ Ջավախքի պես դառնա Սփյուռք, բայց ավելացնում են ավելի վտանգավոր բաներ, որ մենք նույն ժամանակ հայկական աշխարհում ունենք շատ լուրջ մարտահրավերներ կապված ազգերի ազգային եւ ազգային սկզբունքների հետ։ Եվ Արարատսարն է, եւ Նեմեզիս հուշարձանն է, եւ բոլոր տղամարդիկ դասալիքներ են եղել պատերազմի ժամանակ, բոլոր կանայք հայկական աշխարհում երջանիկ չեն, եկեղեցին վատն է, եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ իրավիճակ։ Սփյուռքում իրաց խնդիրները կա, մենք Երուսաղեմում ունենք խնդիրներ, երկրի Ռուսաստանն է, Ուկրաինան է, Ամերիկայում, Ֆրանսիայում, մենք ամենտեղ ունենք, ինչի ասում Լիբանանում, Սիրիայում եւ ուրիշ երկրներում ինչ է կատարվում, ինչքան դժվար իրավիճակ է մեր հայրենակիցների համար։ Դուք մենք ունենք մի բան, որ Արցախը գտնվելով այսենց շատ ծանր ներքին իրավիճակում չունի մյուս կողմից այն մյուս թևը, որ հայկական աշխարհը հասկանում է եւ պարտականությունները եւ պատասխանատվությունը եւ կարեւորությունը Արցախի ոչ թե մենակ արցախցիների համար, այլ ոչ հայկական աշխարհի համար։ Ես ուզում նորից հիշեցնեմ բոլորին, որ Մեսրոպ Մաշտոցի առաջին դպրոցը բացվել էր Ամարաս վանքում եւ Արցախը ոչ թե մենակ ունի հազարավոր տարիների պատմություն, այլ հազվագյուտ տեղերից է, որտեղ պահպանվել է հայկական մթնոլորտը եւ դա այն վերջին հնարավորությունից մեկն է, որ մենք պահպանենք, մենք ով ենք, պահպանենք Արցախ հայկական։ Եվ մենք ունենք երրորդ խնդիրը, որ ցավոք սրտի մարդիկ ոչ Հայաստանում, ոչ հայկական աշխարհում, ոչ Արցախում չեն ասում, որ պատերազմը չի վերջացել։ Մենք ստեղծել ենք ճակատ, շարժում, որը կոչվում է ճակատ անվտանգության զարգացման Արցախի, եւ ասում ենք հայկական պատերազմը, որը հիմա գնում է, դա անպայման չի, պիտի ամեն օր կրակեն։ Իհարկե,
Դա ավելի հեշտ է հասկանալ, երբ որ դու ունես 80 թվականի պատմությունը, որ 20-ին հանրահավաք էր ոգևորված, հետո Սումգայիթն փետրվարի 28-ին, հետո Շահումյանից դուրս են գալիս հազարավոր փախստականներ եւ ապրում են հրապարակում կենտրոնական Ստեփանակերտի, հետո գրադով կրակում են Շուշիից ամեն օր։ Հիմա դա չի երևում, բայց պատերազմը շարունակում է։ Մեր շարժումը, որ մենք ստեղծել ենք եւ ես կոչ եմ անում բոլորին դες միանալ այդ շարժմանը, որտեղ դա մենակ Արցախի բնակիչների համար չէ, մենք ունենք վստահություն, որ Արցախը եւ Հայաստանը ռեսպուբլիկա իրար կապված են եւ չի կարող մեկը պահպանել առանց իր մյուսի։ Մենք քննարկում ենք հայկական պատերազմի իրավիճակը, մենք ասում ենք նայեք 14 ձևի տարբեր ձևերով Ադրբեջանը մեր դեմ պայքարը պատերազմ է վարում եւ ինֆորմացիոն դաշտում լրատվական եւ իրավական եւ դիվերսիոնական եւ նույն էպիդեմիայի հետ կապված խնդիրներ որ մենք կարող ունենանք եւ մենք տեսնում ենք ոնց են իրանք գործում սարսանգի շուրջ բաներ խանը եւ տեխնոլոգիաների եւ ֆինանսների ամեն ուղղությամբ իրանք շատ ռազմավարորեն աշխատում են մշակույթի չեմ ուզում ասեմ եւ ուրիշ ուղղությամբ իրանք հետեւական անում են ամեն ինչ որ մարդիկ հիասթափվեն, մարդիկ հուսահատվեն, մարդիկ չհավատան, որ իրանք կան ապրեն իրենց հայրենիքում եւ փորձեն մարդկանց կոտրելով իրենց ոգին եւ կամքը կամ ստիպել իրենց դուրս գալ Արցախից եւ դառնալ փախստական կամ ենթարկվել իրենց օրենքներին։ Այդ հայրենական պատերազմի, որ ամեն օր գնում է հասկացողությունը եւ զգացողությունը շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք շարժման մեջ ունենք շատ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, շատ տարբեր հասարակական կազմակերպությունների մասնակիցներ, տարբեր անձեր, որոնք միացել են սկզբունքային գաղափարի շուրջ, եւ որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեր մոտ ոնց ասել Բուլգակովի գրքում «Разруха не вокруг нас, а в нашей голове». Եթե մենք չկարողանանք մեր մտքերը հետ բերենք, մեր ոգին ուժեղացնենք, եթե մենք չկարողանանք մեր կամքը ցուցաբերենք եւ հասկանանք, որ ինչքան մենք փոքր ենք, մենք կարող ենք ուժ ներկայացնենք եւ ցուցաբերենք մեր ուժը եւ հետեւականությունը, որ մենք պատրաստ ենք պայքարելու միջև վերջ, պահպանելով մեր հայրենիքը եւ այդ պայքարը ոչ թե մենակ նշանակում է զենքով պաշտպանել հայրենիքը, բայց ամեն ուղղությամբ, կրթության, մշակույթի, առողջապահության մեջ փորձել դառնալ լավագույնը, ուժեղը, ապահովել երկրակառուցողները, ապահովել ուտելիքը, սնունդը մարդկանց, ապահովել արդարության զգացողությունը, հետ բերել հարգանքը դեպի ուսուցիչ, բժիշկ եւ զինվոր, ոնց ասել առաջին նախագահան Իսրայելի երկրում, որ առանց երկիր չեն կարող ունենալ։ Դրա համար ես ուզում եմ ասեմ, որ մենք հիմա ունենք զարգացման ծրագիր, որը 77 ուղղություն է, եւ այդ աշխատանքային խմբերը աշխատում են, մենք իրականացրել ենք արդեն տասնյակ ծրագիրներ եւ իրականացնում ենք ավելի շատ։ Մենք արդեն տեսնում ենք այս աշխատանքային խմբերի ուժը, որտեղ միավորվել են ոչ թե մենակ արցախցիները ներսում եւ Ստեփանակերտում եւ Մարտակերտում, Մարտունի, Վասկերանում եւ տեղանված Շուշիից եւ Հադրութից, բայց Հայաստանից եւ մասնագետները եւ աշխարհից եւ իհարկե մենք ունենք շատ լուրջ խնդիրներ եւ առողջապահության մեջ, ոչ թե մենակ օգնել դեղերով կամ բժշկությամբ, այլ ոնց մենք պետք է կազմակերպենք մեր կյանքը, որ ունենանք առողջ հասարակություն, որի մեջ իսկապես առողջ լինի եւ ֆիզիկապես եւ հոգեպես եւ դա շատ մեծ խնդիր է, որ ձեր աջակցությունը, ձեր մասնակցությունը շատ կարեւոր կլինի։ Հնչեցվեց մեր մի հիմնադրանից մեկը, որ ես համահիմնադիրն եմ Արման Ոսկերչյանի եւ Նուբար Աֆյանի հենարը, որ այդ միասին մեր գործակալությունը արել է ծրագիր, սկսել է ծրագիր ապահովելով բժշկային խումբը, որը մեքենայով գնում են համայնքներով եւ փորձում են օգնել մարդկանց, որոնք չեն կարող գան քաղաք, հենց տեղում ցավոք սրտի հունիսի 15-ից սահմանափակվել են ընդհանրապես հնարավորություններ ինչ-որ բերելու, որտեղ մենք պատրաստում ենք նույն երկրորդ մեքենան անել ամբողջ համայնքներում շաբաթը մի անգամ բժիշկների այդ խումբը կարողանա լինի գյուղում եւ օգնի իրանց գյուղացիներին իրանց խնդիրները լուծել հենց տեղում, որտեղ ինչ ժամանակը շատ կարևոր մենք որոշ գիտենք, եթե դու ճիշտ ժամանակին ես դիագնոզ դնում, եթե դու ճիշտ ժամանակին ես օգնություն համ
բերում է ավելի առողջ շանսը բերել մարդկանց դարձնել նորից առողջ հեշտ, ավելի շանս մեծ եւ հետո իհարկե դա ընդհանուր ծախսերը ամեն ինչը քչացնում է։ Մենք փորձում ենք հասկանալով, որ այս պայքարը երկարաժամկետ է, մենք մեր ծրագիրը կոչվում է Արցախ 2035, մենք նայելով պատմական տարբեր ուրիշ երկրները տեսել ենք, որ այդ իրավիճակը մենք ունենք տենց չի, որ մենակ մեր մոտ է եղել եւ շատ ուրիշ երկրներում եղել է պայքար անկախության համար եւ իրավունքի համար ապրելու քո հողի վրա քո հայրենիքում քո օրենքներով։ Մենք հասկանում ենք, որ կարող է շատ երկարաժամկետ լինի, դա բացի որ իրականացնում ենք կոնկրետ պրոյեկտներ, ոնց որ ներկայացնում ենք, հասկանում ենք պետք է կառուցենք տենց համակարգ, որ կարող ապավի առողջապահությունը եւ սոցիալական արդարությունը եւ կրթությունը եւ մշակույթը եւ աշխատանքի հնարավորությունը երկարաժամկետ։ Այդ կողմից մենք փորձում ենք իրականացնել ծրագիրներ ոչ թե մենակ առողջապահության ոլորտում հիվանդների հետ կապված եւ դեղերի, բայց նաեւ ենթակառույցները անենք տենց, որ աշխատեն առանց խափանման, որտեղ մենք ունենք լուրջ խնդիր հիմա հիվանդանոցների ապահովելու դիզելով, հիվանդանոցների ապահովելով բոլոր սարքավորումները, որոնք շարունակեն ապահոven բժշկությունը Արցախում։ Եվ մենք իհարկե նայում ենք էլեկտրոէներգիայի հարցը, որ շատ լուրջ է եւ փորձում ենք ծրագիր մի հատ կա, որ մենք ներկայացնենք արևային էլեկտրոստանցիա դնել հիվանդանոցում, մեր ամենակարևոր Ստեփանակերտի։ Մենք նույն ձևի հասկանում ենք, որ շատ կարևոր է այս իրավիճակում գտնելու շրջապատման մեջ ապահովել առողջապահության առաջին օգնությունը համայնքներում, բայց ոչ թե մենակ համայնքներում, բայց եւ կենտրոնական շրջաններում, որտեղ եթե ակտիվ ֆազան սկսվի պատերազմի, շատ կարևոր է որ մենք կարողանանք մեր վիրավորվածներին ապահովենք առաջին օգնությամբ հենց տեղում, ոչ թե բերենք Ստեփանակերտ, ոնց որ եղել է 44 օրվա պատերազմի ժամանակ։ Իհարկե, երրորդ ուղղությունը, որ վստահ ենք դա մեծ բան է, դա on-line մասնակցությունն է ձեր մասնակցությունը բժշկության մեջտեղ։ Եվ առաջին հերթին դա կրթություն է, որտեղ այսօր մենք ունենք իրավիճակ, որ բժիշկները, որ ժամանակ եկել էին, օգնել էին պատերազմը գալ չեն կարողանում, ուսանողները, որ սովորում են Արցախից Երևանում հետ չեն կարող գան, մենք ունենք ստեղ ընդունված մարդիկ, որ չեն կարող գնան սովորելու, այդ կողմից եւ ուսման ուղղությամբ, եւ կոնսուլտացիաների տարբեր ձևերով, եւ ուղղակի էքսպերտային դեր կարծիքը շատ կարեւոր է։ Դե համար ես ուզում եմ վերջացնելով ես խոսքս, միջև մենք ցուցաբերենք մեր պրոյեկտների մեկը, խնդրեմ ձեզ մի բան, ամենավտանգավոր բանը անտարբերելն է, ամենավտանգավոր բանն է, որ մենք այս իրավիճակում չենք հավատում, որ ամեն մեկից ինչ-որ բան կախված է։ Մենք չենք հավատում, որ ամեն մեկից կողմնորոշումը եւ քարերը, որ մենք կարող անենք, շատ կարեւոր են մարդկանց համար։ Գիտեք, իմ գալը ստեղ դա ոչ մի հերոսություն չկա։ Դա նորմալ բան է։ Այդ է խնդիրը, որ մենք նորմալ բաների վրա զարմանում ենք եւ նորմալ բաներից հիանում ենք։ Ես վստահ եմ, որ ես ինչ որ արել եմ, որոշելով շատ իմ համար դժվար բան, որտեղ ես չեմ տեսել եւ վերջին 7 ամիսը իմ ընտանիքը, իմ 4 երեխուն եւ իմ գնոջս եւ քրոջս եւ ինժեներիս եւ շատ, բայց դա նորմալ քայլ է, որտեղ եթե քո մեջ չկա հասկացում, քո հայրենիքը վտանգի մեջ է, դու պիտի անես այն ինչ որ պետք է անես, որպես ուղղակի զինվոր քո հայրենիքի համար, դա ուրեմն լուրջ հիվանդության նշան է, որտեղ մենք ապրում ենք դարաշրջանում, որ ամբողջ աշխարհն է շատ մեծ փոփոխությունների մեջ, մեծ վտանգի առջև ենք, երրորդ համաշխարհային պատերազմն է, շատ բաներ է կատարվում աշխարհում, ռեգիոնում, բայց նորմալ մնալը մարդկային արժեքներով, մարդկային եւ ազգային ստուգունքներով դա ամենակարևոր ինձ թվում է մեր համար նպատակն է, որ եթե մենք ուզում ենք իսկապես շարունակենք մնալ որպես ազգ, որը 5000 տարի թե ավել այս երկրում ապրում ենք եւ աշխարհին շատ բան ենք տալիս եւ դուք հաջողված տարբեր երկրներից եկած բժիշկներ, որոնք փրկում ենք հազարավոր մարդկանց կյանքերը, պետք է հասկանանք մի բան։ Մենք հայրական պատերազմի մեջ գտնվող այսօր եւ պետություն եւ ազգ ենք, որի մեջ գտնում են շատ ցավալի թիախարված անձեր, որոնք փորձում են մեզ ոչնչացնել ներսից, քանդելով մեր արժեքները, ստուգունքները,
մենք հիվանդ ենք, որտեղ մենք ունենք հիասթափություն եւ հուսահատություն անցած ճամբարից, բայց մենք երբեք չպիտի հանձնվենք։ Դա մենք իրավունք ունենք, որտեղ մենք պարտական ենք անցած սերունդների նկատմամբ եւ այն մարդկանց, որ իրենց կյանքը զոհել են մեր հայրենիքի համար, եւ այն 30,000 երեխաների համար, որոնք ստեղ են գտնում, ստեղ են մեծանում, իրանք պետք է վստահ լինեն, որ իրանք ունենան իրենց ապագան երջանիկ, հաջողված հայկական Արցախում։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, հիմա մենք կտեսնենք տեսանյութը այն ծրագրերից մի հատված, որը իրականացվում է մենք ենք մեր սարերը գործակալության միջոցով։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ ներկայացնեմ, որ այնտեղ մուտքի մոտ դրված են բոլոր այն փաստաթղթերը, որոնցով որ դուք կարող եք ծանոթանալ մենք ենք մեր սարերը գործակալության գործնեության հետ եւ ձեր աջակցությունը ցուցաբերեք։ Միանգամից ես ուզում եմ տեղեկացնեմ, որ Արցախի մարդասիրական աջակցության նախաձեռնությունը, որը այսօր այստեղ հնչեց, որը պատիվ ունեմ ես ղեկավարելու եւ համախմբելու իմ գործընկերներին, մենք աշխատում ենք, մենք ենք մեր սարերը գործակալության հետ, մենք այնտեղ հաշիվ ունենք, այդ հաշիվը ուղղակիորեն օգտագործում է Արցախի առողջապահության նախարարը առանց որևէ մի դժվարությունների։ Եվ միևնույն ժամանակ, մինչև որ կանցնենք տեսանյութին, ուզում եմ հատուկ նշել, որ մենք չենք ուզում քաղաքականացնենք մեր համագումարը, բայց մենք ուզում եմ, որ ճիշտ պատկերացնենք մեր անելիքները։ Մենք անցած օրը, երբ որ Արցախի արտգործնախարարի հետ հանդիպում էինք, մենք եկանք հստակ եզրակացության, որ մեր ուժը, մեր խոսքը շատ զգայուն է եւ շատ դիպուկ։ Երբ որ մենք խոսում ենք, որ չի կարելի երեխաների կյանքի հաշվին հարցեր լուծել, չի կարելի խաղաղ բնակչության կյանքի հաշվին հարցեր լուծել, կա քաղաքակիրթ քննարկումներ, բանակցություններ, կարելի է այդ ճանապարհով պետք է գնալ եւ հարցերը կարգավորել, եւ մենք ուզում եմ հիշեմ Վազգեն Սարգսյանի խոսքերը, ասաց. մենք հաղթեցինք մեր բանակով, մեր տղաներով, մեր բժիշկներով։ Մենք բժիշկներս ոչ թե պետք է զենք առնենք եւ գնանք կռվենք։ Մենք բժիշկներս պետք է բացատրենք։ Մենք ունենք ամեն մեկս մեր ծանոթը, մեր պացիենտը, մեր հարազատը, որը սենատում է, որը պարլամենտում է, որը կառավարությունում է, որը ունի ազդեցություն, մենք բացատրենք, որ մարդասիրական չէ այս վիճակը եւ պարտավոր ենք, մենք չենք կարող հանգիստ նստել ու սպասել, որ ինչ որ մեկը պետք է լուծում տա Արցախի։ Լուծում տվողները մենք ենք։ Դրա օրինակը Ռուբենը։ Դրա համար մենք այսօր ճիշտն ասած, մենք Ռուբենի այսպես ելույթը ծրագրավորել էինք նույնիսկ մինչև շրջափակումը։ Այնպես չէ, որ մենք հատուկ շրջափակման պատճառով ենք հրավիրել Ռուբենին։ Դուք հիշում եք Ռուբենը ուրիշ մեր համագումարների ժամանակ նույնպես եւ Նուբար Աֆեյանը եւ Ռուբեն Վարդանը հանդես են եկել։ Այո, մենք չենք կարող пассив լինել։ Մենք պետք է ունենանք մեր ձայնը հարցի լուծման առումով։ Խնդրեմ միացրեք այն տեսանյութը, որը որ մենք պետք է ցույց տանք մեր գործընկերներին։ Արցախի ժողովուրդն ուժեղ է եւ անկախ, բայց իր կյանքի համար պայքարում ամեն օր կանգնում են նոր խնդրի առաջ։ Մենք ենք մեր սարերը տարածքային զարգացման գործակալությունը, որի առաքելությունն է աջակցել Լեռնային Ղարաբաղի անվտանգության եւ սոցիալ-տնտեսական աճի ապահովմանը։ Մեր ծրագրերն իրականացվում են սրտացավությամբ, հոգատարությամբ եւ խաղաղ ապագայի հավատով։ Դրամահավաքի միջոցով մենք արդեն իրականացրել ենք մի քանի նախագիծ. Արցախի էներգետիկ ցանցի վերանորոգում, գեներատորների, էլեկտրական մարտկոցների եւ փայտի վառարանների տրամադրում եւ նվերներ Արցախցի 12000 երեխայի։ Եվ ամենակարևորը,
Մենք իրականացրել ենք ռազմավարական նախաձեռնություններ 3 հիմնական ուղղությամբ՝ փորձագիտական խորհրդատվական, տեղեկատվական հաղորդակցական եւ կրթական։ Կառավարության հետ համագործակցությամբ մենք շարունակում ենք աշխատել հետեւյալ ուղղություններով. Արցախի պետական պարենային պահուստի համալրում, տների բարեկարգում տեղահանված ընտանիքների համար, ջերմոցների վերազինում, դրանց արդյունավետության բարձրացման եւ շարունակական բերքատվության համար, արևային ջրաջեռուցիչներ տնային տնտեսություններին, առաջին բուժօգնության շարժական ծառայությունների հասանելիություն։ Ուժեղ Արցախ, ուժեղ Հայաստան, ուժեղ համաշխարհային հայություն։ Միացեք այս գործին այսօր։ 22 թվականից դեկտեմբերի 12-ից հետո մենք գտնվում ենք շրջափակման մեջ, իսկ հունվարի 9-ից Ադրբեջանի կողմից խափավել է էլեկտրամատակարարումը Արցախի հանրապետությունում։ Անցած ձմռանը մենք բավականին դժվարություն ունեինք էլեկտրամատակարարման հետ։ Բոլորիս հայտնի է ինչպիսի ծանր վիճակում է գտնվում այսօր Սարսանկը, որովհետև Սարսանք հեկը դա միակ էլեկտրաէներգիայի աղբյուրն է Արցախում։ Մենք այդ մեր սարերը գործակալությունը հնարավորություն է ստեղծել այնպիսի ծրագիր, որ ապահովի Արցախի հանրապետական բժշկական կենտրոնը արևային էլեկտրակայանում եւ նա կենսական նշանակություն ունի ամբողջ Արցախի բնակչության համար։ Մենք շնորհակալ ենք այս ծրագրի համար եւ նաեւ շնորհակալություն ենք հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր նվիրատվությամբ կօգնենք այս ծրագիրը իրականացնելու, որպեսզի կարողանանք ապահովել մեր բուժհաստատության աշխատանքը մեր բնակչության համար։ Մի թողեք մենակ Արցախը։ Ռուբեն։ Այո։ Ռուբեն ջան, Welcome. Կարծում եմ Լսում ա՞յ, կորակ։ Այո, կորա, որտեվ կարծում եմ այստեղ մարդիկ նախանձում են քեզ։ Այո։ Դիգեն։ Ես համաձայն եմ իրաց, դու ես իսկապես երջանիկ եմ այսօր լինելու իմ հայրենակիցների հետ Արցախում։ Դա կարող հնչի շատ պաթետիկ, բայց դա տենց է։ Ես ունեմ իմաստ ինչի համար եմ ապրում։ Խոսքը փոխանցում եմ Ամիկի նախագահին Վիգեն Սեպելյանին, խնդրեմ Վիգեն։ Բարոն Վարդանյան, շնորհակալ ենք։ Ուզում եմ ասենք, որ իբր Սփյուռքի բժշկության աշխատողներ, բժիշկներ, բուժքույրեր, մենք ծեր հետն ենք, մեր Արցախի եղբայրների եւ քույրերի հետն ենք, մեր ամենօրյա մտահոգությունները փորձում ենք ինչքան որ հնարավոր է մեր կարողության political ջնշում, ուրիշ ճանապարհներով մենք փորձում ենք մի կերպով խաղաղ լուծում գտնել։ Երեք արդեն մենք խումբով բժիշկներով կացած էինք ամերիկյան հյուպատոսարան, որ շեշտեցինք, որ այս humanitarian crisis, որ հասած է եւ բարձ մարդկային իրավունքներն են, որ դարաբում եւ ջնշենք Ամերիկայի կառավարությունը, որ դրական քայլեր առնեն, որ այս բլոկադը բացվի։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ արձագանքեցեք, որ Սփյուռքի համայնքը ծեր հետն է։ Մենք չենք մոռացած, չենք հոգնած, չենք անդարբերված, ընդհակառակը։ Ծեր հետն ենք, գիտենք, որ շատ դուք դարաբում եք, բայց մենք փորձում ենք ինչ որ կարողանանք գլոբալ կերպով անում ենք։ Շատ շնորհակալ ենք ծեր քաջությամբ, ծեր ղեկավարությամբ, բայց անպայման փոխանցեցեք, որ մենք էլ ծեր հետն ենք։ Շնորհակալություն, անպայման փոխանցեմ։ Դա շատ կարևոր է, ձեր
Այդ խոսքը եւ այդ զգացողությունը Արցախցի համար շատ կարեւոր է։ Շնորհակալություն։ Ռոբեր ջան, մեր համագումարը ունի երկու համանախագահ։ Մի համանախագահ Գևորգ Յակջան, որը համակարգում է Սփյուռքի աշխատանքները, եւ մյուսը Համբարձումը Սիմոնյան Հայաստանյան կողմը։ Խոսքը տալիս եմ Գևորգին։ Okay, Համբարձումին։ Համբարձումը տարիներ շարունակ աշխատել է Արցախի առողջապահության համակարգի զարգացման եւ կրթական ծրագրերի վրա եւ չլինելով արցախցի, բայց ունի արդեն արցախցու акցենտ։ Պարոն Վարդանյան, ես էլ եմ միանում գործընկերներիս եւ ողջունում եմ ձեզ։ Ես պատիվ ունեցա, լինելով Արցախի կառավարության հումանիտար հանձնաժողովի անդամ, պատիվ ունեցա դեկտեմբերի 5-ին 6-ին մասնակցելու ձեր հրավիրած առաջին նիստին, արկա նիստին, եւ հիշում եք հենց ուղիղ 11-ին 5 օր անց ճանապարհը փակվեց։ Եվ այդ ժամանակ արդեն ծրագրերը, որոնք նախանշվում էին, ողջավորությամբ շարունակելու ողջավորությամբ հետ եկանք, շարունակեցինք։ Պարոն Բաբլոյանի նշած բազմաթիվ ծրագրեր կան, որոնք իրականացվել են Հայտնության ֆոնդի կողմից, Ամերիկայի բժիշկների միության կողմից, հատկապես դուք շեշտեցիք բժիշկների կրթության, բուժքույրերի կրթության, ուղղակի տեղեկացնելով ասեմ, որ Արցախի առողջապահության նախարարության հետ շարունակում ենք նույն աշխատանքները, տեղափոխել ենք այդ բոլորը հեռավար հարթակի վրա եւ այսօրվա համագումարը, երբ որ մեր նշանաբանը միասին կարող ենք անել ավելին եւ Հայաստան, Սփյուռք, Արցախ այդ երամիուսնության տրամաբանությամբ փորձելու ենք, ինչպես Վեգին Սեպիլյանը ասեց, բոլոր հնարավորությունները օգտագործել, այնինչ կարողանում ենք։ Չկա այո անտարբերություն, չկա հիասթափություն։ Միասին կարող ենք անել ավելին։ Ձեզ քաջություն եւ ձեր վարքագիծը օրինակելի է, դա է ուզում ասել։ Շնորհակալություն։ Գևորգ Պարոն Վարդանյան, ես ուզում եմ նշել հետևյալը, որ այս տարի ի տարբերություն մյուս տարիներից մենք կարողացանք տարբեր NGO-ների հետ, որը դուք ղեկավարում եք կամ ստեղծել եք, համագործակցել այս կազմակերպությունը, այս կոնգրեսը կազմակերպելու։ 2 տարի առաջ FAST հիմնադրամին մենք դիմեցինք եւ նրանք մեր հետ կիսվեցին այն email լիստը, որ իրանք ունեն, որ կարողանանք մեր ընկերներին հրավիրել։ Մենք ակտիվ աշխատեցինք Հենար հիմնադրամի հետ եւ Հենար հիմնադրամ ունեցավ այստեղ մեծ կոնգրես նվիրված primary health care-ին եւ նաեւ մի ուրիշ կազմակերպության հետ, որը դուք ղեկավարում եք, մենք ենք եւ մեր սարերը նանայի հետ ակտիվ աշխատեցինք, որ կարողանանք անել այս fundraising-ը։ Ես կարծում եմ, որ այդ կոորդինացիան NGO-ների համատեղ աշխատանքը շատ կարեւոր է, որտեղ ցավոք սրտի հայկական մեր այս հնարավորությունների մեջ ամեն մի NGO-ն ինչ որ մեկ մաս վերցնում է, գնում է, մեկը մյուսից տեղյակ չի, ով ինչ անում եւ չեն ավելացնում իրար։ Եվ մեր այս կոնգրեսի ժամանակ մենք փորձեցինք բոլորին բերել մեկ դաշտ, տալ ընդհանուր ոնց որ հնարավորություն կիսվել ինֆորմացիայով եւ կարծում եմ կոնգրեսից հետո ավելի կարգավորված, կոորդինացված պետք է գնանք առաջ։ Միասին կարող ենք ավելին, ես համոզված եմ մենք այստեղ ավելին կարող ենք Ղարաբաղի համար, փորձում ենք, անում ենք եւ անելու ենք եւ մեկ օրինակ, վերջի օրինակս է, Ավակը, որը FAST-ի համահիմնադիր է, ձեր մոտիկ ընկերը, մենք իրան ասեցինք, Ավակ, մենք գնում ենք ամերիկյան դեսպանատուն, դեսպանի հետ խոսելու, Ավակը եկավ, ավտոբուսի մոտ նստեց, խումբը 8 հոգանոց խումբ մեզ թողեցին, որ գնանք դեսպանի հետ խոսենք, ամեն մեկս իր մասը վերցրեց, ով ինչ պետք է ասի, եւ Ավակ ամերիկյան դեսպանին, ասենց նայելով կողքն էինք նստացրել, ասեց ես այսքան միլիոնանոց կոմպանի ղեկավար եմ Ամերիկայում եւ ես պահանջում եմ, որ իմ կառավարությունը տեր կանգնի Արցախին, որտեվ այնտեղ շուտով գենոցիդ ալնելու, եթե դուք չնայեք։ Եվ այդ մեր համագործակցությունը Ավակին չէի ճանաչում, հրավիրել եմ ես, մեր ընկերների միջոցով, անձամբ չէի ճանաչում, բայց ինքը եկավ եւ կատարեց իր այդ մասը, մենակ դրա համար, որ եկավ եւ արեց, արդեն մենք մեծ հաջողություն կարող ենք ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Գևորգ,
իսկապես միասին կարող ենք ավելին, ասեմ Ռուբեն վերջի մեկ շաբաթը մեր օրը սկսում է Նանա Նազարյանի զանգով, վերջանում է իր զանգով, լավ զանգ է դա։ Հենարի հետ մենք օրերով, ժամերով քննարկումներ ենք ունեցել, որովհետև լուրջ ռազմավարական ծրագիր է հիմա իրականացնում, մշակում ամեն դեպքում որպեսզի իրականացվի եւ երկու կարևոր գաղափարից ելնելով մենք երկար հանդիպում քննարկում ենք, որտեղ մի կողմից ծրագիրը լինելով պիլոտ կարող է ի վերջո դառնալ ազգային, պետք է ճիշտ մշակվի, մյուս կողմից մենք լավ հասկանում ենք, որ դու կարող ես ասես, արա, բա դու որ գիտեիր ինչի մի հատ չգնացիր, չխոսեցիր հետները։ Ուրեմն իմացի, որ մենք միասին ենք, մենք շնորհակալ ենք քեզ եւ մենք բոլորս կանենք այն, ինչ որ դու այսօր հորդորեցիր։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, այո։ Եթե կարելի է մի հատ ես արձագանքեմ, էլի պարոն Բաբլոյան, որտեղ դուք շատ կարևոր բան ասացիք, ես էլ ուզում ասեմ շնորհակալության խոսք, որ դուք ասեցիք իմ նկատմամբ, բայց ես ասեմ անկեղծորեն ոչ թե որտեղ ուզում եմ կենաց պատասխանեմ, բայց ես շատ այդ կողմից բարձր պահանջներ ունեմ իմ նկատմամբ եւ ուրիշների նկատմամբ եւ չեմ սիրում ձևական բաներ։ Ասեմ ձեզ, պարոն Բաբլոյանը առաջին օրվանից որ տեղափոխվել եմ Արցախ, համագործակցության ամբողջ հնարավորությունները օգտագործել են եւ մենք աշխատել ենք եւ Ավրորայի ուղղությամբ, տարբեր ուրիշ ուղղությամբ եւ հետեւականությունը շատ կարեւոր է։ Մեր մոտ հայերի մոտ չկա հետեւականություն, չկա համակարգային այդ մոտեցում, չկա այդ կոորդինացիայի եւ կոլեգիալ, այդ սա ինչ որ մենք քննարկենք շարունակում, դուք դա օրինակն եք եւ ես շատ ուրախ եմ իսկապես այս հնարավորությունը ես ունեմ ձեր մոտ այսօր ելույթի, որտեւ դա իսկապես շատ ես համամիտ եմ, շատ կարեւոր Արավելությունը, որ մենք եթե կարողանանք օգտագործենք ճիշտ մեր մեծ հաջողության, եթե մենք իսկապես կարողանանք կոորդինացիայի, կոլեգիալ, իրար մասնագիտական բարձր մակարդակով անենք այն հետևական աշխատանքը համակարգային, որը իսկապես կստեղծի ոչ թե առանձին ինչ-որ մի հատ պրոյեկտներ կամ ինստիտուցիա, այլ կստեղծի սիստեմա կկառուցի, որը շատ կարևոր է։ Շնորհակալություն, Ռուբեն ջան, միասին կարող ենք ավելին։ Մենք շարունակենք ներողություն։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը, ես թույլ տվեք արդեն հեռանամ եւ մեր մոդերատորները կշարունակեն։ Okay, հարգարժան գործընկերներ, ինչպես եւ հայտարարել էինք, մենք շարունակում ենք մեր դիասպորայի կազմակերպությունների ծրագրերի ներկայացումը։ Ես հաշվի առնելով ժամանակի սղությունը, որովհետեւ մենք հետևից շատ մեր օրակարգի շրջանակներում տեղավորենք, մեկ բան եմ խնդրելու զեկուցողներին ուղիղ տեղավորվել հայտարարված 8 րոպեի սահմաններում։ Ես Հայ օգնության ֆոնդի պրեզենտացիան հանել եմ, դրա համար ժամանակը կարծում եմ կբավականացնի մեր մյուս գործընկերներին։ Մեր հաջորդ զեկուցողը կլինի ուրեմն Armenian Stroke Council, ես կարծում եմ, որ դոկտոր Վիգեն Բաբիկյանն է ներկայացնելու, եթե այստեղ է։ Կարծում եմ կարող արդեն 3 ներկայացնել։ Okay, եթե դոկտոր Բաբիկյանը սրահում չի, մեր հաջորդ ներկայացումը Armenian Bone Marrow Register ներկայացնելու է դոկտոր Սևակ Ավագյանը։ Կարծում եմ բոլորս լավ գիտենք դոկտոր Ավագյանին, երկար ժամանակ ներգրաված լինելով այս բավականին մեծամասշտաբ ծրագրի իրականացման մեջ, դոկտոր Ավագյան, համեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հայի բախտն իմաստով, որ նմանօրինակ լուրջ ծանր զեկույցից հետո անգամ դժվար է խոսքեր հայտարարել, որպեսզի կարողանանք ներկայացնել այն ինչով զբաղվում եմ ես, որպես ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրի պատասխանատու Հայաստանում,
Բայց կուզենայի նաև զուգահեռներ անցկացնել, որ մեր ռեեստրը նաև հույս է տալիս մարդկանց եւ մենք այդ հույսը չպիտի կորցնենք, այսինքն դա մի լույս է բոլոր նրանց համար, ովքեր տառապում են արյան հիվանդություններով, մահաբեր հիվանդություններով, ինչպիսին արյան քաղցկեղն է, եւ մենք նրանց տալիս ենք այդ հույսը։ Այսօր մեր ուղերձով նաև Պարոն Վարդանյանի զեկույցը լսելուց հետո կարծես թե մենք ինքներս մեզ եւ բոլոր արցախցիներին այդ հույսը տալիս ենք։ Ռեեստրը հիմնվել է անցյալ դարում 1999 թվականին եւ առիթն ու պատճառը եղել է մի փոքրիկ աղջնակ Ալիկ Տոպալյանը, Միացյալ Նահանգների East Coast-ի ժողովուրդը երևի լավ կհիշեն, որը տառապում էր լեյկոզով եւ Սրբազան Մեսրոպ Աշճյանը դիմեց մեզ, ես ինքս նախարարությունում էի այդ ժամանակ աշխատում, որպեսզի գտնենք դոնոր իր փրկության համար, քանի որ քիմիոթերապիան, որպես առաջնային բուժօգնության մեթոդ, չէր օգնել այդ պարագայում։ Ես ինքս գաղափար չունեի այս ամենից եւ այստեղ է, որ սփյուռքը իր ձեռքը մեկնեց, այսինքն մենք կարողացանք գտնել մի հայուհու, դոկտոր Ֆրիդի Ջորդանին, որը հանդիսանում է մեր կազմակերպության նախագահը, այդ ժամանակ նա աշխատում էր Բրիտանիայում, Լոնդոնում Anthony Nolan Bone Marrow Trust-ում, որը առաջի ռեեստրն էր, եւ նրա օգնությամբ Հայաստանում հիմնվեց մեր կառույցը։ Մեր շահառուները աշխարհասփյուռ հայերն են։ Դրա համար մենք կարծում ենք, որ հիրավի ռեեստրը ունի համահայկական բնույթ, որովհետև ինչպես պարզվեց, մենք հայերս ունենք յուրահատուկ գենետիկ կառուցվածք, մենք իրար շատ նման ենք, մեզ շատ բաները բաժանում են, համախմբումը չկա, աշխարհասփյուռ ենք, տարբեր լեզուներով ենք խոսում, տարեկան եկամուտը տարբեր է, կուսակցությունները մեզ բաժանում են, եկեղեցին մեզ բաժանում է, բայց հաստատ իմացեք մի բան, որ մեզ միացնող կարևոր էլեմենտը դա մեր գեներն են, մեր արյունն է։ Եվ դրա շուրջը, որ մենք համախմբում ենք բոլոր մեր հայերին, եւ իր հիմնադրման առաջին իսկ օրվանից մենք կարողացել ենք հավաքագրել մոտավորապես 33500, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ եմ ձեզ ասում, մարդիկ, ովքեր պատրաստ են փրկել մեկ ուրիշին։ Ասեմ, որ քաղցկեղի բուժման փոխպատվաստման մեթոդը ակնկալում է, որպեսզի դոնորը եւ ռեցիպիենտը հիվանդը ունենան նույն գենետիկ կառուցվածք, այսինքն ունենան նույն անտիգենները։ Առաջի անձես բոլորը այնպես այբուբենի պես դες համար ծանոթ են, կներեք, եթե հիշեցնում եմ այս ամենը։ Առաջի դոնորները հանդիսանում են ազգակից բարեկամները։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ 4 երեխա ունեցող ընտանիքում հավանականությունը, որ մի երեխան մյուսին կհամընկնի, այսինքն ժառանգած կլինեն ծնողներից նույն գեները, կազմում է մոտավորապես 25%։ Մեր իրականության պայմաններում, քանի որ չկան այլևս շատ քիչ են 4 երեխա ունեցող ընտանիքներ, տարբեր պատճառներով, տնտեսական, սոցիալական, նյութական, ուրեմն այդ հավանականությունը համընկումների շատ ավելի քչացել է։ Դրա համար է, որ աշխարհում ստեղծվում են ոչ ազգակից դոնորների ռեեստրներ, այսինքն մարդկանց խմբեր, իսկ դրանք այսօր մոտավորապես 100-ն են եւ իրենց մեջ ներառում են մոտ 30 միլիոն դոնորներ, դա մեր ընտանիքն է, որի մասին հիմա ես ձեզ խոսում եմ։ Պատկերացրեք 8 միլիարդանոց գլոբուսի վրա ընդամենը 30 միլիոն մարդ է, որ գիտակցում է, որ պետք է հնարավորություն տա որևէ մեկին օգնելու։ Եվ իսկապես, որովհետեւ մեկս ապահովված չենք, որ այս խնդիրը եւ խնդրեմը, որը ոչ միայն բժշկական է, այլև սոցիալական, կարող է թակել նաեւ մեր դուռը, այնպես որ իմ կոչը թեկուզ այս պահին հետեւյալն է, որ կազմակերպիչները ընդառաջել են մեզ եւ մենք մի փոքրիկ բուտ ունենք մոտքի մոտ եւ ովքեր որ ուզում են դառնալ մեր ընտանիքի անդամ եւ հնարավորություն ունենալ մեկի կյանքը փրկելու, ազատ են գնալ այնտեղ եւ դառնալ այդպեսին։ Մեր ստրուկտուրան շատ պարզ էր, բայց քանի որ ուզում ենք ընդգրկել լայն շրջանակներ, բացի Հայաստանում ռեեստրը ստեղծելուց, ստեղծեցինք նաև լաբորատորիան, որում այդ լաբորատորիան
միակն է նույն Հայաստանում, որը ունի EFI accreditation, լիցենզավորված է Եվրոպական իմունոգենետիկայի ֆեդերացիայի կողմից, եւ ընդհանրապես ռեեստրը նախկին խորհրդային տարածքում առաջինն էր որպես այդպիսին, հիմա Ռուսաստանում մի երկուսը ստեղծվել են, բայց սա մի ավելորդ ապացույց է այն բանի, որ եթե մենք Սփյուռքի հետ համատեղ աշխատում ենք, արդյունքը ակներև է դառնում եւ Հայաստանը կարողանում ենք ներկայացնել միջազգային այնպիսի կառույցների, որոնց լիիրավ անդամն ենք մենք հանդիսանում, ինչպիսին են ASHIN, American Society of Histocompatibility and Immunogenetics, ուրեմն EFI-ն, Bone Marrow Worldwide, մի խոսքով չթվարկեմ ես բոլոր կառույցները, որոնց լիիրավ անդամն են եւ հավասարի հետ ենք խոսում, եթե ամերիկյան ռեեստրը NMDP-ն 7-8 միլիոն մարդ է ներառում իր մեջ դոնորներ, իսկ Եվրոպայում գերմանականն է ուժեղը, մենք մեր փոքրիկ դոնորների թվով կարողանում ենք հավասարի հետ նրանց հետ խոսել, որտեղ նույն ակրեդիտացիան ենք ստանում, նույն տեղից ենք ստանում եւ մեր մասնագետները ունեն նույն որակավորումը։ Այստեղ մի քանի ցուցանիշներ կարող եմ ներկայացնել, թե քանի դոնորներ ունենք, ինչքան patient request-ներ, այսինքն առաջարկներ ենք ստացել, որպեսզի օգնենք, որքան են նրանք Հայաստանից, քանի փոխպատվաստում է իրականացրել, մենք զանազանություն, բազմազանություն ենք մտցնում մեր սերվիսների մեջ, ծառայությունների մեջ, ինչպիսին պորտալարային ծողնային բջիջների հավաքագրումը, հիվանդությունների հետ կապված հաշելա ասոցիացիաները, իմունոֆենոտիպավորումը եւ պարոն Բաբլոյանը այստեղ չի կհաստատել, նաեւ մասնակցություն ենք ունենում անմիջականորեն երիկամի փոխպատվաստման դիագնոստիկայի մեջ։ Այս անգամ կարծես հարցաշարերի մեջ կամ այն սահմանները, որ մեզ տրվել էր, ընդգծում էին երկու եւս թեմային հարադառնալ, դա COVID-ի շրջանում թե ինչով ենք զբաղվել եւ հետպատերազմյան շրջանում ես հատուկ ուզում եմ այդ երկուսին վերադառնալ, որտեղ մենք լուրջ մասնակցություն ունեցանք հետեւյալ կերպ, որը մեզ համար հետաքրքիր էր, թե ինչպես է պատահում, որ շատերիս հարազատները կամ մենք ինքներս կամ ոմանք հեշտ էին տանում COVID-ը, մյուսները միջին ծանրության, իսկ մյուսները ընկնում էին հիվանդանոց եւ ռեանիմացիան բաժանմունք եւ ցավալիորեն նաեւ մահվան ելք էր լինում։ Եվ դրա համար մտածեցինք, որ այն անտիգենները, որ մենք որոշում ենք, դրանք հնարավոր է, որ որևէ կապ ունեն հիվանդության բարդության կամ դրա տանելու հետ։ Եվ իսկապես այդ գիտական աշխատանքը ուրախ եմ, որ առողջապահության նախարարությունը մեզ դրանում աջակցեց, որտեղ չէին կարողանա մոտենալ COVID-ով հիվանդներին, դրանք փակ հաստատություններ էին։ Մենք կարողացանք մի քանի 100 մասնակիցների անտիգենները քննելուց հետո հասկանալ, որ հայերիս մեջ այնպիսի լոկուս, ինչպիսին HLA C0401, ընդ որում այս աշխատանքը նաև մի քանի օր առաջ մեր գործընկերներից Ալինան ներկայացրեց իմունոլոգիայի սեկցիայի ժամանակ, ընդ որում այս աշխատանքը նաև տպվել է բրիտանական Frontiers of Immunology ամսագրում, բավականին լուրջ ամսագիր է եւ դրանք այդպես մեծ դժվարությամբ է որ ընդառաջում են մեզ, բայց արդյունքները շատ հետաքրքիր էին։ Սրա կարևորությունը պրակտիկ տեսակետից այն է, որ դուք գիտեք, որ շատերը հրաժարվում էին ուրեմն վակցինացիայից տարբեր պատճառներով, այս մենք իրականության մեջ այնպիսի թեորիաներ կային, որ մեզ չիպավորում են, չգիտես էս են անում եւ այլն։ Դրա համար առաջարկությունը եւ առողջապահության նախարարությանը եւ մեր հասարակությանը հետեւյալն էր. որոշեք ձեր հաշել անտիգենը, եթե դուք ունեք C0401-ը եւ իմացեք, որ դուք վտանգի մեջ եք, անպայման գնացեք վակցինացիա, որովհետեւ հավանականությունը, որ դուք բարդ կտանեք այդ հիվանդությունը, ինչու՞ չէ նաեւ մահվան ելքով, շատ ավելի բարձր է։ Ինչ վերաբերվում է հետպատերազմյան շրջանին, ցավալի փաստեր կային եւ դրանցից մեկը այն էր, որ մենք առ այսօր մոտ 300 զինվորի մնացորդներ ունենք, որոնց ինքնությունը բարձված չէ, իդենտիֆիկացված չեն նրանք։ Դրա պատճառները տարբեր են, ծնողներից շատերը մերժում են տալ իրենց արյան նմուշը, որտեվ ինչ որտեղ նաև չեն հավատում, որ այդպիսի բան կարող է պատահել։ Միգուցե գերեվարված են նրանք, միգուցե անհետ կորած, ասենք թե։ Մյուսը դա բիոլոգիական հայրերի հարցն է,
շատ այդպիսի խնդիրներ կան եւ փաստորեն մենք կանգնած ենք մի մեծ խնդրի առաջ։ Դրա համար ոսկրածուծի դոնորների ռեեստրը առաջարկեց թե կառավարությանը եւ կառավարության առանձին գերատեսչությունների, ինչպիսին առողջապահության նախարարությունն եւ պաշտպանության նախարարությունը, ստեղծել DNA bank, այսինքն DNT-ի բանկ։ Սա մի կարևոր գործառույթ է, որը մենք հեծանիվ չենք հայտնաբերում։ Միացյալ Նահանգներում 1991 թվականից ամբողջ զինվորական կոնտինգենտը անցնում է դրա միջով, այսինքն մարդկանց եթե զինվորագրում են, իսկ մենք առաջարկում ենք ոչ միայն զինվորներին, այլ նաև ոստիկանության, ինչի՞ չէ առողջապահության այն բնագավառի մարդիկ, ովքեր այս կամ այն կերպ գործ ունեն, ասենք շտապօգնության ծառայության, չասեմ պարամեդիկների, բայց այդ ծառայության մասնագետներին, արտակարգ իրավիճակների 911-ի մասնագետներին, որպեսզի բոլորը գան հանձնեն իրենց DNT-ն, որպեսզի ապագայում բոլորից համար պարզ է, որ մենք պատերազմական իրավիճակում գտնվող երկիր ենք եւ ամեն րոպե ամեն ինչը կարող է պայթել, որ գոնե մեր կողմից մենք պատրաստ լինենք այն ընտանիքների վիշտը փարատելու, որոնք գալիս եւ ասում են, գիտեք ինչ կա, լավ, կորցրեք մեր երեխային, բայց մի բան տվեք, որ իմանանք էս իր ամենացորդն է, որպեսզի գնանք խնկարկենք եւ ասենք ման վառենք։ Շատ լավ, ներողություն եմ խնդրում։ Ուրեմն ես արագ կանցնեմ մնացած սլայդերի, ես ինչ-որ բան սխալ սեղմեցի։ Լավ, այդ դեպքում մի րոպեն թույլ տվեք օգտագործել, որպեսզի ես կարող եի ավելի լայն ժամանակ տրամադրել դրան, որ շնորհակալություն հայտնեի բոլոր մարդկանց, որոնք այստեղ նստած են։ Եվ իսկապես մեծ աշխատանք է տարվել այս առումով եւ մեր աշխատանքը նույնպես գնահատվել է այս հնարավորությունը ընձեռնելով։ Այստեղ արևմտյան ափից շատ անձին կան, մասնավորապես Ամեկի պատասխանատուն այստեղ է դոկտոր Վիկենասիֆիլյան, որը մեր ծրագրի ջատագովներից մեկն է եւ բազմիցս վարել է անգամ մեր գալա երեկոները։ Շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր աջակցում են այս ծրագրին։ Եթե չլիներ Սպյուրքը, այս ծրագիրը կյանքի չէր կարող կոչվել, որովհետեւ կառավարությունը մեզ չի օգնում, ինքը շահույթին նպատակ չհետապնդող հիմնարկ է, պարզապես այս առիթն եմ ուզում օգտագործել, ասելով, որ միասին մենք իսկապես կարող ենք անել եւ այս ծրագիրը դրա վառ ապացույցն է։ Շնորհակալություն։ Եթե մարդիկ կան, որոնք ուզում են դոնորագրվեն, ոնց կարող են իրանք մոտիկանան եւ դոնորագրվեն, որտեվ եթե դա ուզում են անել այս պահին, մեր վամպիրները այնտեղ սպասում են իրենց։ Իսկ եթե ոչ, ուրեմն մենք տեղակայված ենք Կառավարության ինստիտուտում, վարձակալում ենք մի ամբողջ հարկ եւ համագործակցում ենք իրենց հետ, ունենք մեր կայքը www.abmdr.am, ես կարող եմ իմ հեռախոսահամարներն տրամադրել, մեր աշխատակիցները այստեղ նստած են, Զարան եւ Ալինան, իրանք էլ այդ կամպենին չկարող են ձեզ տրամադրել եւ մենք կարող ենք համագործակցել։ Ուրախ կլինենք, որպեսզի մեր ընտանիքը համալրվի ձեր նման ազնվազարմ անձանց մասնակցությամբ։ Մեր երկրորդ ելույթը այս սեկցիայում iCare project-ն է, կարծում եմ բոլորը շատ լավ տեղյակ եք կազմակերպության մասին, գործունեության մասին։ Մենք կխնդրենք Նունեին, որը տնօրենն է 8 րոպեում նույնպես հակիրճ ներկայացնի, որ կարողանանք բոլոր կազմակերպություններին նույնատիպ ժամկետով տանք հնարավորություն։ Շատ լավ։ Okay. Thank you very much for this opportunity, dear Presidium, dear colleagues. So I'm talking about the Armenian iCare project. This is not actually the one that it should be here. This is not the presentation. This is another presentation. This shouldn't be here. Okay, before the presentation comes, I would like to tell you that actually all the ideas, challenges that were raised or voiced today, actually Armenian iCare project as an organization that's been on the ground for 30 years and has a solid base for 20 years in Yerevan has gone through. And we know that all of them are surmountable.
So basically, if you are determined to work, to cooperate, to do your work, and listen to the needs of the country, whatever you want to do is really possible. Thank you very much. This is what I needed. So basically, we're here for 30 years, and we've gone 3 decades, and this is how we evolved. And when I was trying to put together this presentation, I thought maybe I would talk about the build-up of the projects, programs, and the impact. So in the very beginning, we had the mobile eye hospital that came to Armenia to increase access to quality cares. That was a temporary solution. We thought about permanent solutions, which were regional eye centers. Now we have 5 of them in Lori, Shirak, Tavush, Vayadzor, and Sunik. So they all are fully functional, and they do not only examination, but also surgery. And that's fully fledged centers. After that, we thought that we would go with diagnostic eye clinics. So this is basically the regional eye clinic, but without the surgical tier. So actually, 2 of them are already open. The third one will be open in a few days or maybe weeks. And we hope very much that in the coming future, we'll have all 10 marzies of Armenia covered with some facility that allows fully fledged, high-level diagnostic possibility, and the doctors are trained, which is very important. So this is how we impacted giving financial and geographic access to the country. The other project that I wanted to talk about, and very quickly, these are the premature infants. The ROP screenings, they were necessary for Armenia in 2008-9 because we saw many children that were blind. So we brought in Tom Lee, famous doctor, who established this program, ROP program. It then outgrew into Center of Excellence for Prevention of Childhood Blindness, and now our doctors, who were trained by American doctors, are invited to train others in other countries how to establish and manage an ROP program in other countries. And actually, it has also a simulation center that helps neonatologists and relevant professionals to get their training there. So, and I'm proud to say that now our ROP program is part of the state screening program. The other project that I wanted to talk about, that's the pediatric eye care. We've been doing eye care in schools all the time. But since 2016-17, we started a new approach together with, again, our partner, Children's Hospital Los Angeles, where we developed some methodology that allows nurses, school nurses, to be the frontier of eye screening at schools, and they use algorithm to either send children to, as a referral to doctors, or just have follow-up. So we developed a lot of educational materials for that, and I think that's important. If this kind of methodology goes throughout the country, that will prevent a lot of eye problems among children. And this is the diabetes project that we have been doing for a long time. And actually, we did as a grant. I wanted to say that we're writing a lot of grants and getting a lot of money through grants. So this is diabetic retinopathy screening with the use of artificial intelligence. And Armenia Eye Care Project has brought more than 20 portable fundus cameras that work with AI, and they work in the regions, and so they can diagnose instantly if a person has diabetic retinopathy or not, and from there take up the follow-up. That was added up by database, data collection, EMR, and also the National Strategy on Diabetes for Armenia, which we developed together with the Ministry of Health and at their request. We also prepared a model for continuum of care and also sponsored the guidelines for DM management
for primary health care. And now sort of are trying to commit ourselves to its training and also the further realization of national strategy. I couldn't resist the temptation of bringing a slide from my yesterday's presentation, which says that we deal with a lot of people. This is our audience for postgraduate training, and we use hybrid approaches, online and in-person tools to help train our doctors to do conferences, theory and hands-on workshops, online platforms, and a lot of that kind. And I would like to give you a little bit of statistics. This is the number of people who have screened, 500,000. These are the people who got surgery and laser at the Mobile Eye Hospital and regional eye centers. Children's numbers of screened. 22,000 people with diabetes underwent photo imaging of their eye with diagnosis. And this is the number of people who got surgery or laser, actually one that prevents blindness, the ROP screening, and those who were screened. And I cherish very much, as an organization, Dr. Ohanisian, we have been trying to write a book, actually, on how an organization can be successful. And all the challenges that you have mentioned here were there. So I think that we will share with you how to be successful, to work, and we are very happy to be part of this fantastic organization and do work together with you. And we're looking to the future. We know we'll continue working and to evolve. Thank you very much. How many minutes? Okay. Thank you for that informative and precise presentation. Our next speaker is Dr. Salpi Akaragyan, who is the founder and the president of the Armenian International Medical Fund, and is also a board member and a very instrumental and able member of the Armenian Medical International Committee. Dr. Akaragyan, the platform is yours. 8 minutes. Thank you. Thank you very much for the kind introduction. And I know we're all starving, right? It's time to eat, so I'm going to be short and concise, and I'll follow the outline that you provided. So let's see the next slide. The foundation was founded in 2003 in the United States, and then in 2018 we realized we have to open a foundation in Armenia as well. Why? Because the one in the US dealt with the implants, whereas the one here deals with maintenance of the processor, which is the outside part of the cochlear implant program. So it's been going on since 2018 in Armenia, and we have a very strong team of people that support our project here. The board members are different. The one in the US is totally different than the one in here. We're all volunteers. We have about 35 people in the US, only a few people in Armenia. The Armenia's NGO required that one person must get paid, so therefore I have a treasurer who gets minimum amount of money per month to do our work. And one other thing I want to include is that, which is important, the one in Armenia has a recipient, CI recipient, and a parent to be part of the organization so that they can advise us correctly. So the mission is actually create innovative healthcare programs in Armenia. That's why we are not only doing cochlear implant programs in Armenia, but we're also involved with UCLA Armenia project that you heard Dr. Grody speak earlier. So I want to definitely mention Dr. Akira Ishiyama's name, because without him, we cannot do these surgeries in Armenia. Even though he is such a modest person and says, the surgeon does only a small part, everybody else the rest. But tell you honestly, if he doesn't do the surgery, the nurses, the speech therapists, the programmers will not exist. So thank you, Dr. Ishiyama, who is now in the States. And of course, you heard Dr. Grody's presentation this morning. Their co-founders are Dr. Seba Gabakian and Evgeny Sokorenko. So quickly, the description about the project. It's majority
of these children are born with stage 4 deafness, 80% and more. That's what our statistics show, and I think earlier somebody also said that. Some we have acquired from meningitis. These children is the saddest you can look at. Within 24 hours, they lose their hearing because the antibiotics doesn't get to them. They're in the rural areas, and then they become deaf, and those are our priority because if they don't get their implants within 6 months, Dr. Ishiyama has a tough time getting it. But because he's such an expert, he's done every single meningitis child with a successful cochlear implantation. So we have a number of those. We have older population, older meaning over 30 years of age, with osteosclerosis, otosclerosis that they need cochlear implant. Majority of our children are male. We have some females, but the majority are male. And they range anywhere from 8 months of age to 70 years of age. Dr. Ishiyama has done an 8-month-old child. Actually, we've done few now, especially with this last recent medical mission. And the nice thing is that we have changed our graph, where majority of our kids are below 2 years of age, which is what we really wanted to do. And of course, I'm not going to talk about Armenia, you heard about it. The outcomes, we have done over 200 surgeries in Armenia. They're all very successful. Every single implant that Dr. Ishiyama has placed, they have worked. Some have difficulty with their speech later on because they were older. That's why we really emphasize the importance of implanting them before 2 years of age. And then, of course, we've done some Baha surgeries, which also Dr. Ishiyama brought that technique to Armenia, and so we've had few lessons. Okay, I'm going to skip that, but Armenia. So activities during COVID, well, we were alive and we kept on going. We did a lot of Zoom meetings. And we actually, during COVID time, neither Dr. Ishiyama and I were vaccinated. We came in November and we implanted a number of children. And that's because the parents were very anxious. They wanted their child to have the implant, and we just didn't want the child to get 1 year older for us to come back the following year. So we took the risk. We came here and did the surgeries, and thank God we didn't get the COVID. So we got it later, but not here. Another item here, we collected data on soldiers. We had over 100 soldiers participate in our survey, but unfortunately the audiograms were not complete and we could not analyze the data. So Dr. Ishiyama is very, very interested, especially for the soldiers who've lost their hearing from the blast, drone blast. In addition, during the war, we donated, separate from our funds, we raised funds just for the Artsakh war. $75,000 we donated, including some of the cell saver machines to Artsakh. So in addition, this is something that we collaborated with AMIG. Dr. Sipinian had asked AIM Foundation to take part in the logistics of getting supplies to Artsakh, meaning that we collected all the information coming from Armenia through AMIG. AIM Foundation categorized everything and kept track of what medications were donated by all these organizations and how did we get them to Armenia. We kind of followed from A to Z. So the foundation did also that work during the war. Accomplishments. So only the last 2 years, I'm proud to announce we have already published an article about the quality of life in children in the International Journal of Quality of Healthcare, and you can look at it if you wish. We are also got funded just recently to do another research, at the continuation actually of the first one, so we're going to be starting pretty soon. Our first recipient, who was in 2004, the first child, Kevork, who was implanted, he's in a medical school in Moscow, and he speaks 3 languages. And we have a number of success, beautiful stories like that besides Kevork. We did the first bilateral cochlear implant surgeries in 2022, and even though one is enough, but families who are wealthy and they want 2 for their child, we also offer that service to them.
So this child received 2 because the family paid for the entire implant, because they're very expensive. We have become international center. We were way in the beginning when Georgia was bringing their patients. Some Armenians from Moscow were coming, but now they have their government-funded projects. They don't come here. But we did have a young girl from Iraq who lost her hearing gradually. She came and we implanted a year ago or so. We broke the record in 2022. We did 25 cochlear implant surgeries in 1 year within 2 missions. And Dr. Ishiyama has expanded his services for Armenians by doing complicated ear surgeries to a point where we had a soldier who had a facial nerve damage, and he, along with 3 other surgeons, including the eye project physician we had, who came and they repaired the facial nerve of that soldier, which you can look at it on our website. 1 minute. Okay, the most important is collaboration, right? And we are very proud to collaborate with Arabgir Medical Center, thanks to Dr. Babloyan and her team. Now all of our radiologists get together and we discuss the cases and decide who should be on the list. The MOH pays for the hospital bill, so I'm very grateful to our MOH, Armenia's Anaid Avanesian. And then Prime Minister Office. This is all happening the last only 12 months or so. And the Prime Minister helps us with little amount of money. But I'm grateful. Even $100, I'm still grateful. But they do contribute towards the cost of an implant. And of course, the one I really want to emphasize, the foundation here in Armenia, collaborating with Medical Society, Armenian American Medical Society, and with the MOH here and Artsakh to take whatever they need. We started medications, and the first batch went out, and we'll continue doing it. Like Garni said earlier, we have staff here, and we're making this happen for our people in Artsakh. And challenges, you already know, nothing different than what Dr. Bikesipilian presented, mainly is volunteers, because we're all volunteers. Therefore, we have a tough time, including Dr. Grodi's time is volunteer time, and as well as Dr. Ishiyama's time is volunteer time. So I think 2 non-Armenians to do this, I think they deserve a hand. Future, you can see we have a list of things we want to do. The sky's the limit, obviously. Hopefully we'll get to it. We'll continue training the ear surgeons. Hybrid CI technology we're going to bring in. The ReSound hearing aid, we facilitated that. We brought that company to Armenia, so we'll start using that. But the one that I'm most proud, equipment, we are purchasing Mitaka microscope, which is about $330,000. And we managed to pull this together with the Yerebuni Medical Center, and this will be coming hopefully in November for the next mission. And of course, if the budget allows, we want more money from the government, but we understand their priorities as well, and that's all. Thank you very much for your attention. Շնորհակալություն Սալբիջան եւ մեր հաջորդ զեկուցողը ICPD կազմակերպության նախագահ Ռաֆի Ավիցյանը ICPD կազմակերպությունը International Center of Professional Continuing Professional Development մոտ 3-4 տարվա բան ունի, հա, հիմնադրման տարիք ունի եւ այդ ընթացքում բավականաչափ մեծ գործեր են հասցրել անել կրթական ոլորտում առողջապահական մասնագետների եւ այդ մասին Ռաֆին ներկայացնի իր 8 րոպեի շրջանակներում իհարկե շատ կարճ ժամանակ է, բայց Ռաֆի ջան, վստահ ենք դու կհասցնես։ Ես 8 րոպեն աուդիտ եմ անում։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտն ասած, որտեղ ժամանակը կարճ է, ես որևէ կասկած չունեմ, մեր թարգմանիչը կարող է արագ թարգմանել անգլերենի, բայց գիտեմ, որ դժվար է, երբ որ շատ արագ ես խոսում, հետո որ մնացած ես անգլերենով կարող եմ հանդիսավորել, որտեղ ինձ համար շատ կարևոր անգլիախոսները հասկանալ։ Thank you for the invitation. I'd like to talk to you a little bit about the organization. It's a non-profit educational organization. Its mission is to provide resources to improve knowledge and experience in healthcare professionals, doctors and nurses and beyond.
brings quality education and educational resources and makes them affordable for the physicians, Armenian-speaking physicians in here. The strategy that it works with is to recruit world-class resources. Look at around us. There's a lot of academicians which are Armenian-speaking, and they are invited in many places worldwide to give talks in different countries. Why not for Armenia? So it's just a process of inviting them and including the Armenians which are in diaspora as well. The history, the earlier days started from one of these IMCAs, and I had talked to the other co-president, Dr. Georg Yakhchian. Together, we talked to a very important person, which at that time also was the president of one of the IMCAs, Dr. Babloyan. After that, we thought we should find a home for us, and we went under the supervision, under the auspices, under the umbrella of the National Institute of Health in Armenia. Later on, two more highly educated physicians and scientists joined us on the board, and we are really, really blessed with having a very good administrative aid. Recently, yesterday, we added another very active physician. That was the result of recruiting him during this international meeting. Now, this is the slide that's very important. I want to emphasize. What we do starts with finding what is the gap of knowledge. And that comes from discussions with NIH, discussions with the Ministry of Health, the health facilities, knowing what is it that you guys need to have more knowledge about. When we do identify the gap, we try and find one scientific chair for a conference that we have. And that's the person who in that gap of knowledge is an expert worldwide. Then we start finding faculty for the conference, and then we look for funding. And mainly, we have sustaining sponsors and other sponsors that help us. Part of us goes to the Ministry of Health and asks for CME credits. And then we start the process. We give the lectures and provide the resources. We evaluate them and then go back to the gap for identification. There are metrics as well of the success, which I will talk about. Some of the major international conferences that we've had during the past years, the COVID-related one, about 1,500 participants on that, 6 CME credits, 300 in the Essentials of Pain Manager after trauma. This was after the war, 3 CME credits. European Academy of Neurology found us and said, could you do our conference in Armenia? And we said yes, and that was giving CME credit from Europe. Virtual Symposium on Post-Conflict Rehabilitation, and then the first Dr. Rafi Hovhannisyan International Digestive Disease with more than 1,000 participants. Some other major ones, including the Child and Adolescents Mental Health, the first Edgar Hussepian Clinical Neuroscience Symposium. We're going to have the second one, and then the updates of pediatric surgery dedicated to the memory of the Professor Albert Vanyan. So there are upcoming conferences that we're going to have. The second Professor Edgar Hussepian that I mentioned, dedicated to pediatric neurosurgery. The point-of-care ultrasound, which would be some kind of a workshop virtually, and we're going to try that, having a person here and having a person abroad. The sports medicine one in November, and we also have another pediatric surgery, maybe orthopedics, coming in December. Soon to come more. The metrics of success. First, participant number. We saw big numbers. We saw more than 6,000 people in the last 3 years. The CME hours that are completed, we have given more than 58 up till now. Notable partners, number of sponsors, support and reinforced by Ministry of Health, acceptance of the CME by the European in some instances. We've got, although that has a lot of cost as well. Feedback from speakers as well as feedback from the participants. We
came to the clinical first that are being explained to parties in an increase in the academic productivity that we see those participants have had afterwards with their publications. So this is mainly possible with the partners that we have done. Basically, this is a platform. I understand all these diasporan organizations, they do have similar things. We are offering a platform of making it centralized and professional because we do have the professionals who've done that. We do have some challenges, closer collaboration with Ministry of Health, identifying the learning gaps. We need a point person, involvement of specialized organization within Armenia, the buy-in, this is very important, the buy-in from the Yerevan State Medical University. I was hoping to see more of them here this year. We've come all the way just to meet them. We have website issues to make it able to be able to pay for registrations, although this is free up till now. We are going to continue to be free as long as we have our sponsors. And then finding spaces for the live concerts. Plans for future, launch online modules, implement participant monitoring system, bring new educations. We have the number now. We have to work a bit more on the quality to make it the world class that we really should be, and show the Ministry of Health that all that 1,000 participants there, in fact, listening. And we have plans for that. What do we ask? Well, know us. This is why we're presenting. Help us in any way you can. It doesn't have to be necessarily monetary identification of the gaps, being volunteering to speak, be engaged, and that's how you help us, and then collaborate with us. Thank you very much. You can take pictures of this. It would show you the website as well as the YouTube of what we've done till now. Thank you, Rafi. Our next and last speakers are actually Haygui and Aram Kavukjian from the Armenian Hearing Aid Project, which is a 501c nonprofit organization registered in California, whose mission is to give the gift of hearing to all, specifically to wounded heroes, injured soldiers, children, and elderly. Haygui and Aram, actually, the last time we were in Artsakh, we were together. You guys were conducting a large-scale event, and Dr. Babloyan was with us as well. It was the last time we were in Shushi, the same spot we were, unfortunately, is not in our hands. Please go ahead. You have the platform as the last speakers for 8 minutes. Thank you. Thank you. All right. First of all, thank you guys for having us. This is a project that's very close to our heart. We started this nonprofit to give better hearing for better living, to give hope to people and give them a better understanding in their lives. So who we are, I'm Aram Kavukjian, I'm the treasurer. My mom, Haygui Kavukjian, she's the co-founder along with my dad. We own a family business in Glendale that is a pharmacy, a medical supply, and a hearing center. And like Viken said, our 501c3 was established to give the gift of hearing to anyone in need. This is our timeline. We started our work in 2006, and we're here today. It took us quite a while to get the ball rolling in Armenia, and we'll talk a bit more about that today. I'm going to pass it on to my mom. Thank you, everybody. Thank you, 6th IMCA conference, for giving us the opportunity to represent here. So in 2006, as hearing aid dispensers, my husband and I were invited to Starkey Hearing Aid Manufacturing Company to learn about the New Technology Summit, their new hearing aids. And it was a 3-day conference, and at the end of on the third day,
we were, fortunate enough to learn about their foundation. They have the manufacturing and they have the Starkey Hearing Aid Foundation, which has kind of changed right now after COVID. But during the third day, those emotional videos that we saw about them going around or going to over 100 countries in the world then and fitting over 1 million hearing aids already by that time and giving the gift of hearing to the needy and whoever needs it. So in my head, and at that time, I had just finished reading Rick Warren's Purpose-Driven Living book, which is a bestseller, and I was kind of searching for how to use our talents and abilities to do good in the world. I believe that if we're blessed, we have to bless others. So during the conference, when I saw about the project, I was thinking to myself, why not Armenia? Why not Armenia? And, I told my husband, let's go to Mr. and Mrs. Austin and, ask them if they can come to Armenia. So that evening we were invited to their house for a appreciation dinner. And I kind of approached Mr. Austin and I said, would you be willing to come to Armenia, to do a mission? And he said, if the need is there, we will be there, but you guys have a lot of homework to do. So, with that in mind, we started our homework in 2008. Before that, we were in contact here, and we came to explore our homework in 2008. It was, the way things were set up at that time, my husband said, no, we're not ready to bring Starkey Foundation to Armenia. And after numerous trips and, I was there at the lecture yesterday at the Joint Diaspora Organization, and I heard Dr. Kasabian talk from Sydney, Australia, talk about not giving up on hope. So between 2008 and 2015, it was the time we had not given up hope, but we were doing a lot of exploration. And lucky for us, in 2015, through mutual connections, we met Dr. Ara Babloyan with International Projects Coordinator Liana Sahakian. And at that time, after meeting them, we knew that we could easily bring Starkey Foundation to Armenia because the setup and the help that they have given us through Arabkir United Children Charity Fund has been amazing. We could not do any of this without them. And Starkey knows that too. And like they say, we have built a nice bridge between them and Armenia. And thank you, Dr. Babluyan and Liana, for making this possible. So between 2015 and 2017, when our first mission happened, we did a lot of talking to Starkey Foundation, and then in 2017, March, we convinced them to come and explore Armenia. And two representatives from Starkey Hearing Foundation came. And I'm going to pass it back to Aram to talk about our missions from 2017 up to now. Thank you. So in 2017, we had our first mission in Armenia. We were lucky enough to get Hamalir, and that's where our mission site was. Over the course of 4 days, we serviced 1,789 patients from all around Armenia and Artsakh. We had them come in via buses that were paid for by us and everything. And we fit 3,398 hearing aids. But the important thing about these hearing aids is we don't just give it to them, we teach them how to use it so they could really utilize it in their lives. We have a team that's in Armenia and in Artsakh. A bunch of them are sitting in the back. We couldn't do that, this project without them. And our team provides year-round aftercare for the patients. So if they need any extra batteries, we provide it to them free of charge. If they need maintenance on these hearing aids, we give them the maintenance that they need. If their hearing has changed over the years ever since they got the hearing aids, we give them updated hearing aids as well. So
once again, this was our first mission. These are some pictures from our mission itself. We were also very lucky to have a bunch of volunteers, over 60 volunteers from all around the world coming in. Most of them non-Armenian. A lot of them had never heard of Armenia. So it was great for them to come see our country, experience our country, and help us help our people. You know, it's very emotional for us, but the greatest part is they fell in love with our country. So any opportunity that they had to come back and be part of another mission, they obviously wanted to come in and do so. In 2018, we were lucky enough to have Elton John as one of the volunteers on our trip. Along with his partner, they came out and they helped us. On this mission itself, we had 978 total patients and about 1,800 total hearing aids dispensed. Once again, some pictures of our 2018 mission. In 2019, like Vikan mentioned, we went to Artsakh. This was a special mission for us. Emotional, now that we think about it. Our location was in Stepanakert at the soccer field right over there. A lot of the volunteers we had from the UK and Palestine and India, until now, they always ask us, what's the latest update on Artsakh? It hurts them just as much as it hurts us. During the war, they would reach out to us and say, we're sending our prayers. We've been there. We've been with the people itself. So it was a very, very emotional trip. On this trip, we did about 1,400 patients and about 2,700 total hearing aids. Some pictures from our trip, once again. In 2020, there was a lot that changed, obviously, with the pandemic. The biggest change that we saw was Starkey Hearing Foundation, our partner, had to suspend its operations. They were no longer going to different countries because of travel restrictions, and then the majority of the patients that they were seeing were high-risk patients. So uncertainty of what was going to happen next, which allowed us more of a chance to step up and lead everything here in Armenia. Along with everything else, obviously, we had the 44-day war, which was very difficult for all of us. But we knew that just because Starkey had suspended its operations, we couldn't. This was the time that our soldiers needed us more than anything. So in 2021, we had our special mission, I would say. We took over the reins. We knew the mission had to be for the soldiers itself. We had state-of-the-art hearing aids, specifically smaller. Yes. A lot smaller than what they would be, just because a lot of the younger soldiers were embarrassed, I would say, to have the hearing aid show. But one thing we did realize is they had a lot of hope because of this. We did 183 patients, 314 hearing aids, and I just want to share a quick story about one of the patients that we worked with on this mission. We had just placed this hearing aids. I had given the hearing aid. He was able to hear. His parents were in the room, and we asked his parents to talk so they could communicate. And his parents couldn't talk because he was so they couldn't talk because they were so emotional. I wanted to talk, but I was very emotional too. So what we decided to do was we opened one of the windows of the room we were in, and we took him by the window, and he heard the birds chirp for the first time in a while. He heard the cars and obviously the infamous Armenian horns, and this, just had him bawling in tears. But it was very, very emotional for all of us to be able to help them get their hope once again. Our last mission was in July of last year. We had half of our mission in Gyumri and the other half in Yerevan. And our next mission is going to be in September of this year. We had a gala for our mission coming up in March, where we actually raised over $150,000 from our donors, and hopefully we continue our work.
These are our total numbers. Once again, this wouldn't be possible without our team over here. We have about 10 employees over here, one in Artsakh who continues servicing any of the hearing aids that needs to be serviced over there, even throughout the blockade. Thank you very much. Thank you, Aram. Thank you for a very interesting presentation. So, as you understand, we have a very limited times and we don't want to not having the presentations. We will continuing now to this very important panel discussion with the ministry's advisors. But before that, so you can move a little bit before this session, we want to provide the certificates to our plenary speakers, and because it's very difficult to find everybody in one place in one time, the people who are here, I will announce it and my co-presidents will provide it. The Dr. Belizigan, please come to the podium and you have a certificate. This is a handwriting certificate for you, and this is a small, the next certificate need to travel to Artsakh, and I will ask Armen or Henar Foundation, Lena, both. You can come both. You can come both. This is for Ruben for his talk, and thank you for Henar to working with us to organizing these things. Armen, thank you. We will have Sharon here. Ներողություն, Արմեն ջան, ես իմ փոխանցումը կատարեցի։ Մենք ենք մեր սարերին։ Անգնե։ Շատ լավ։ Ով Շարոնը ստեղ չի, չեմ տեսնում Շարոնին։ Sharon Chikijan, you have your certificate here. Համբարձում դու արի կանին։ Դու ես տալիս։ Ես եմ տալիս։ Շանտ ստեղ ես, չէ, խնդրեմ։ Պիդիատրը։ Թեքի։ We have two special certificate of acknowledgement to our good friends and collaborators who help us a lot. With this conference, it was a lot of work, and we really want to appreciate Dr. Vigen Sepilyan as the president of AMIC helping with this conference. Thank you very much. We appreciate your help. Great job you all did. Thank you. Thank you. And I cannot see Jerry Manukyan, who helped us with the paperwork for all our credits. I know he don't want us to mention it, but he did a great job to help us to provide all these CME credits. So we'll give him to his wife after. Thank you. I think we can close our session, and our panel of a presenter from a diaspora can come and begin. Dr. Bablan, you are staying on this panel. You are staying on this panel. Please begin, John. The advisors are coming here from a Ministry of Health. Okay, Bartuin Steva. Dr. Bartuy Petrosyan. For Dr. Armenian.
Doctor's Armenian Certificate of Appreciation. So, Kim, Lawrence, and Sean, please come and continue our panel. Ես ներողություն եմ խնդրում եւ միջև կսկսեն մեկ հայտարարություն անմիջապես այս նիստ Ինչպես որ նախարարը նշեց, իրականում պետք է ասեմ, որ երևի թե առաջի անգամ, որ նախարարությունը ունի տարբեր ուղղություններով, միշտ նախարարները ունեցել են խորհրդականներ, բայց հիմնականում եղել է մեկ ուղղություն կամ երկու ուղղություն, այս պահին մենք նախարարությունում ունենք տարբեր ուղղություններով խորհրդականներ, որոնք տալիս են հնարավորություն, այսպես ասած, զարգացած երկրների վերջի խոսքը, վերջի մոտեցումները անմիջապես ներկայացնելու նախարարությանը եւ նախարարին եւ դրանով տալ հնարավորություն ճիշտ որոշումներ ընդունել ռազմավարական ուղղությունները զարգացնելիս։ Ես ճիշտն ասած ուզում եմ որպեսզի հերթականությունը ճիշտ պաշտպանեմ, Վիգենը Սեպիլյան գնաց իհարկե, դրա համար այո, ինքը արդեն խոսեց, դրա համար ես խոսքը կտամ հիմա Շանթ Շեքերմիդյանին, որը հանդիսանում է նախարարի խորհրդական, խնդրեմ Շանթ։ Հերթականությամբ եմ գնում, ինձ պետք է ներեք, ինչպես որ նշված է, այդպես էլ ես ներողություն։ Նայեք, նախ եւ առաջ դուք երկու բառով ասում եք ինչ ուղղությամբ եք դուք աշխատում նախարարությունում, որպեսզի մարդիկ կարողանան ձեզ հարց տան այդ ուղղություններով, թե ինչպիսի պատկերացումներ կան, քանի որ իրենք չգիտեն, ով որ ուղղությունով, ինչ ուղղությունով է աշխատում, դրա համար դուք երկու խոսքով ուղղակի ներկայացնում եք ձեր ուղղությունները։ Հերթականությամբ արդեն Շանթ Շեքերմիդյանին դուք ճանաչում եք եւ դոկտոր Կիմ Հեկեմյանին ճանաչում եք, ես ուղղակի ասամ Լորանս Տերեզյանը նույնպես հանդիսանում է նախարարի խորհրդական եւ եթե մենք առաջի երկու խորհրդականները Միացյալ Նահանգներից են, ապա Լորանսը Ֆրանսիայից է եւ ուրեմն այսպես ասած մենք ունենք ներկայացություն Եվրոպա եւ Միացյալ Նահանգներ։ Խնդրեմ։ Շատ լավ, մերսի նորից այս արիթի համար։ Ինչ վերաբերվում է ինձ, երևի սկսեմ ասելով, որ մենք երկար ժամանակ արդեն առնչություն ունեցել ենք նախարարության հետ եւ երբ արիթը ընձայվեց, որ տեղափոխվեմ Հայաստան, այն ժամանակ արդեն COVID-ի մեծ ալիքը մի քիչ կայունացած էր եւ աշխատանքները ավելի շատ թափով գնում էին դեպի համապարփակ ապահովագրություն, եթե կարող ենք այդ բառը օգտվել։
Եվ առաջի քննարկումների ժամանակ այդ երեք մեր խոսած PQ, primary care եւ quality խոսակցությունները ամենաբուրն էին, ամենաակտիվն էին եւ այդ պիսով ես ներառվեցի առաջնային օղակի բարելավման ծրագիրների մեջ, բայց կարծում եմ, որ արժի նշել, որ ոչ թե միայն առաջնային օղակի մեջ եմ մասնակից, այլ մենք նաև առիթ ունենք նստելու, մասնակցելու ամեն շաբաթական staff meeting-ներին եւ երբ որ խնդիրներ կամ հարցեր առաջանում են, որ իմ մասնագիտության մեջ եմ կամ հանգիստ եմ զգում խոսալու դրա մասին, ակտիվ մասնակցում ենք բոլոր այն այլ քննարկումներին, որտեղ որ կարող ենք ինչ որ ներդրում ունենալ։ Շնորհակալություն, ասեմ, որ մասնագիտական ցանկի մշակումը կա, մյուսը կա, այնպես որ տարբեր ուղղություններով կարող եք հարցերը տալ, Կիմ, խնդրեմ։ I'm going to speak in English, although my Armenian has gotten a lot better these past 6 months. So my background is I have a PhD in health policy from Johns Hopkins, where Harutun Armenian was one of my professors. And when he was asked to create a Master's of Public Health at the American University of Armenia in the mid-1990s, I had the privilege and honor to be able to be the first resident faculty member of that program. And so since then, I have been involved in a number of public health projects. I have ended up focusing a lot on infant and young child nutrition in those early years, and so I sort of became more focused on public health nutrition policy. When the opportunity came up to become an advisor to the Minister of Health in policy development, policy strengthening, it was supported by 2 organizations that are interested in improving public sector capacity and policy development. One is the Applied Policy Research Institute, APRI, of Armenia, and the other is HENAR. And so my portfolio, when I came in January, is still developing. I originally was asked to develop a national nutrition strategy, which I have worked on in the early stages of my advisement. But when I started looking at activating, for example, optimal nutrition for infants in hospitals, I then learned, for example, that C-section rates have become so high and that infants are separated after the C-section and not breastfeeding. I ended up becoming somehow involved in thinking about creating new clinical guidelines for indicators for C-sections as part of a larger capacity building within the maternal health sector, and that maternal mortality issue is something that I now feel like I've come into. So I guess the answer is that we are flexible in what the needs are at that moment and asked to give a perspective. One of the things I do want to share is I found it surprising this many years later that data is not readily at the fingertips of the policy decision makers. We take a lot of data in Armenia. We collect a lot of data, but it's not put in ways that are visualized that can help tell the narrative story for policy making. And so that has also become another area that I'm spending time on, and sort of we're going to be with Aras Chiloyan and Christina Meramba. We're going to pilot a course this summer on exactly that, data visualization. So one thing I think the diaspora can be helpful with is anytime that you're working on data here that you've collected or that you've received from here for your own project development, it would be really great to figure out a way that we can coordinate the sharing of that data because the data is what tells the story and the data is what should be driving the policy. So thank you. Շնորհակալություն Կիմ, եթե դոկտոր Տերզյանը պետք է իրան լեզվով խոսի, ուրեմն պիտի ֆրանսերեն խոսի։ Չէ, պիտի փորձեմ անգլերեն։ No, հայերեն դժվար պիտի լա։ Okay. Բայց Okay. I'm Dr. Laurence Terzan. I'm in Armenia since already 3 months, so it's very new, but I am going to stay here for 2 or 4 years.
I'm here in the framework of a state agreement between the Ministry of Foreign Affairs in France, in Paris, and the state of Armenia. And my position is to be an advisor of the minister. I will let you know about my background. So I'm a physician, and I have a PhD, the equivalent in France, in public health, governance of the health systems, and on another way, I have also clinical activities when I'm not dealing with public health issues, and which is in emergency care. I'm a doctor in emergency units. So I have experience already in public health, and I have occupied a similar position for 8 years in Suriname, and I worked also at WHO at headquarters in Geneva. So I'm very, very happy, and it's an honor for me to be in my country, and I'm discovering with my colleagues the situation here. I should say that Armenia is in a unique situation in the world regarding its diaspora. There is no model regarding this kind of relationship between a country and its diaspora. And it's a real new field. There is no standard regarding that. It's a unique situation. So I'm discovering this side because in my previous position there were no strong diaspora as we are. And in fact, it's questioning many fields. This diaspora is strong, is making things with its hurt and emotional aspect. But still, what I'm seeing right now is that these actions can be not really cooperative within themselves. When we say here that we are going together, we can do more. Yes, we can do more, but I think you are meaning more the relationship between the diaspora and Armenia. But I should say that the diaspora within itself has to do things together, because some projects can be overlapping each together, and there is no really a model of regulation of these actions, and there is a real need. And I should say it's a question that has to be faced within the actions of the diaspora, but also it's related with the Ministry of Health itself that has to strengthen a strategy of implementation of the diaspora projects. This project has to fit with the strategy of Armenia. We have needs, we have a lot of needs which are well identified, and I think one field of improvement that I can already identify right now is to try to structure a link between the Ministry of Health real needs and what all of you can provide to Armenia. So that is my first feeling. I'm admiring your actions, your willingness to do so much for Armenia. And I hope that in the coming months we can strengthen these links, but maybe on a more structured way. That's what I can say. Շնորհակալություն։ Հիմա մենք գիտենք, թե խորհրդականները որ ուղղություններով են աշխատում նախարարությունում եւ նախարարի հետ, դրա համար կարող ենք այդ ուղղություններով տալ մեր հարցերը, որպեսզի ես կարող եմ մի քիչ օգնել։ Հիմա մեկ վարքյան դոկտոր Ավետյան, ես կարող եմ մի քիչ օգնել։ Տեսեք, մեր համագումարը նույնպես ինքը որոշակի զարգացում է ապրում, եւ քանի որ մենք ներկայացնում ենք ոչ կառավարական կազմակերպությունները, մասնագիտական ասոցիացիաները, որոնք բոլորս մասնագետներ որպես կողքի ենք եկել եւ այստեղ փաստորեն ինքը որոշակի քննության պես մի բան է նույն նախարարության համար։ Այսինքն մենք
եւ համագործակցում ենք եւ ուզում ենք իմանալ, թե արդյոք ինչպիսի ռազմավարություն է անում կառավարությունը, նախարարությունը եւ եթե կան խնդիրներ, որ մենք կարողանանք օգտակար լինել շտկելու։ Եվ այս առումով ես պետք է ասեմ, որ ազնվությամբ ուզում եմ ասեմ, որ նախարարը մի քանի հանդիպում ունեցավ ռազմավարական ուղղություններով, մի քանի հանդիպում, ոչ թե մեկ անգամ ձևական եկավ, բացեց եւ գնաց, եւ կարծեմ, որ այս այսպես համագործակցության դերը այդ նման մոտեցումների ուներ իր նշանակությունը։ Խնդրեմ հարցեր դոկտոր Ավիցյան։ Ներողություն։ Շատ շնորհակալ եմ։ Հայերեն հարցնեմ, թե անգլերեն Այո, հարցնեմ։ գալով եք, ասկնում եմ։ Հա, բայց չունեն իրա կանջակալ չունեն, այդ դրա համար եմ ասում, հա։ Հա, ուրեմն հա գիտեմ։ Նախ եւ առաջ շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ դեպի նախարարը որ բացահայտավ այս առաջի անգամն է կարծում եմ, որ խորհրդատու անդամները որոշել են ունենալ Սփյուռքից ամենակարևոր քայլերից մեկն է եղել։ Ես երկու հարց ունեմ, եթե կարելի է։ Մեկը ներքին Հայաստանի մասին եւ մեկը Սփյուռքի հետ հարաբերության մասին։ Հայաստանի մասին գիտեք, որ բժշկական կամ առողջապահության այդ quality control նախարարության առողջապահության նախարարության տակ է quality of education, այսինքն դասավանդելը դուրս է, դա մի քիչ խնդիր է առաջացնում, որովհետև երբ որ արդեն ավարտում են եւ գալիս են բժիշկ դառնալու, բուժքույր դառնալու, դա կոնտրոլ տարբեր է։ Ինչպես եք մտածում, որ կարող է ավելի այդ խնդիրը լուծել, արդյոք կառավարությունը պլաններ ունի այդ կապակցության թե չէ։ Երկրորդ հարցը Սփյուռքի հետ է։ Մինչև հիմա, եթե նկատել եք, ավելի շատ пассив ա եղել, այսինքն այսպես համագումարներում մեկ եկել, հա ես կուզեմ օգնել, ես եմ անում, այդ եմ անում։ Եվ ասեն ինչ լավ, հա մենք կարիք ունենք։ Ինչպես կարող ենք փոխել եւ այդ կոմունիկացիան ավելի շատ ակտիվ անել, այսինքն մենք գիտենք, որ ինչ պակաս ունենք, ինչ խնդիր ունենք նախարարությունը։ Եվ հետո դիմի Սփյուռքին ասի ով կա այս կապակցությանը, որ մենք կարող ենք իրանց հետ գործել։ Շնորհակալություն։ Դոկտոր Կիմեկիմյան։ Չէ, իրանք որոշում են, թե ով իրանցից խոսի դրա մասին։ So I will take a stab at both, but I'm going to let my colleagues add to these comments. So the construct of quality of care, as we understand it from a Western education perspective, is based on looking at health outcomes. But we know that we've inherited a Soviet framework of looking at quality by looking at metrics of quantity, which is how many hospitals, how many hospital beds per person, how many physicians per person. And so I think it takes a while to change that perspective. And these are the places where actually that's the funnest and most stimulating part of our work, is when we happen to be in a meeting where this difference in perspective can be articulated. And I can give an example where, as you see, the #1 leading risk factor for death in this country and for premature death and perhaps for disability as well is hypertension. And we know that we have an issue of lack of screening, and we have an issue of lack of pursuing treatment even when a patient gets screened. And that's been presented this week. But the interesting conversation that Shanta and I were in a room a couple of months ago having a conversation was, is it enough to document that a primary care physician has screened a significant portion of their patient list, if you will? Is it enough? Is that the final step, to screen and diagnose? And we come from the perspective, and maybe this is because we've been pushed to do this financially in the United States from our
financial lever, which is obviously the insurance companies and things like that, little bit different levers here, but we've been pushed to say that no, it's not enough to screen positive and give a prescription, that the outcome really should be hypertension that's in control. And that conversation, I think, is really something relatively new. So the discussion of quality, I think, and I'm going to definitely defer to Sean because he's been talking about quality for a lot longer. I think that looking at health outcomes as the metric of success is relatively new. And I think that's hard for us to wrap our minds around, that for 30 years we've been independent, but we haven't really managed to change that ultimate metric of evaluation of success. And we see this, I'm sorry, but we see this with a lot of diasporan organizations as well. People come and do their work, and in their annual report, they talk about how many buildings they built or how many patients they saw or how many pieces of equipment they sent or how much medication. But I don't think I've ever seen an annual report from a diasporan organization that says this is how many health outcomes we've changed. And I think so. It's sort of a collaborative approach, but I think that it would be my answer onto quality. Why don't we stay on quality for a minute, and then we'll come back to how I think the ministry can be more proactive in guiding the projects in the diaspora. You want to stay on quality? Yeah, thank you. I think you have raised a very important and practical issue. How can we structure the links between the diaspora projects and the Ministry of Health? Here, this link is existing, but has to be strengthened and more structured. On the side of the diaspora, you can have two kinds of requests. First, it can be a request, we want to make something for Armenia, what are your needs? It can also happen, and this question can be addressed to the Ministry of Health because we have needs, identified needs. The second one is we have an idea already, we would like to do that. Is this project already explored, already addressed by, conducted by somebody else, another NGOs or foundation, I don't know. And in that kind of approach, we can try to coordinate the actions in the idea they are not going to be overlapping, or maybe, I said the worst thing, but it happens, really can be useless. For example, providing right now equipments is a real question. Sometimes it's useless. I'm sorry to do that, but it's really useless. Also, when you implement equipment, very often the maintenance is not taken in consideration, the trainings about this equipment, and I have already worked in Armenia. I have made an assessment at the hospital of Shushi 10 years before, and I have seen with my own eyes equipments, new equipments that have never been used, like kind of cemeteries of equipment. So it's important to try to integrate that. And on the side of the ministry, the ministry has to strengthen his structure and his engagement strategy for the diaspora. I think it's on both sides. But finally, the idea is that to make all the projects more efficient, more sustainable, and more helpful for Armenia, definitively we have to keep this link, to structure this link with the Ministry of Health and the Diaspora Project. And that's the way to strengthen the Ministry of Health and Armenia. Շնորհակալություն, Արման Ոսկերչյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Գիտեք, մեր համագումարը անցնում է կարգախոսով միասին կարող ենք ավելին, հա, եւ բոլոր զեկուցողները նշեցին, որ այդ կապը, այդ համագործակցությունը պետք է ավելի էֆեկտիվ լինի։ Դուք հարգարժան խորհրդատուներ ունեք շատ մեծ, ասես benefit, հա, դուք ներկայացնում եք
մի կողմից սփյուռքը, մի կողմից դուք արդեն աշխատում եք inside the system, հա, համակարգի մեջ։ Հիմա ես հասկանալով, որ մենք բոլորս այստեղ առողջապահության ոլորտի ներկայացուցիչներ ենք, ուզում եմ սկսեմ ախտորոշումից, հա, մինչև անցնենք որոշումների ինչ է պետք անել, եկեք մի հատ ճիշտ հասկանանք, ինչ խնդիր կա։ Ձեր կարծիքով, հաշվի առնելով, որ դուք համ սփյուռքի կողմից եք, համ նախարարության, ձեր կարծիքով հիմնական խոչընդոտները, որոնք այսօր խանգարում են այդ էֆեկտիվ համագործակցությանը, որոնք են։ Եթե կարողանաք 2-3 հիմնականը ամեն մեկը ձեր կարծիքը թող ասի։ Շնորհակալություն։ Եթե որոշեք, որ իսկապես պետք է ասեք, մինչև երկուն կաշխատենք։ Դրա համար ամեն մեկը 2-3։ Ես շատ կարճ կասեմ, կարծում եմ, որ սփյուռքի հիմնական աջենդան չի համապատասխանում նախարարության կամ պետության առաջնահերթություններին եւ ծրագիրներին։ Այստեղ ունենք անգլերեն ասած mismatch եւ երկրորդ բանը, որ կասեի, կարծում եմ մենք պետք է սահմանենք together we can do more in what way? Together we have to define what that more is. Is it more of our diaspora initiated projects? Yes, we can do more. And maybe that's what we decide we want to do. Maybe we want to have the session before this one be twice as long, 3 times as long, 4 times as long. Or together we can do more to help the nation or the Ministry of Health succeed in its own programs and its own agendas. And I mean, these are difficult discussions to have because probably a lot of people are thinking that, well, they're one and the same. But in the interest of time, I would just say that they are not one and the same, and we need to start there. I think this is such a great question and something that we, the three of us and others, have been speaking about a lot because we have the advantage, as Armand said, of being from the diaspora but now being from the ministry. One thing I would say is that I don't think it's fair to the ministry, especially now that I do see it from the inside, to expect that, for example, I work at Columbia University Medical School. We're housed in Washington Heights, this neighborhood in New York. If somebody's going to come from the outside for a 2-week project in Washington Heights, I don't think they're going to expect to meet with the dean of the medical school, and I don't think they're going to expect to meet with the commissioner of health of New York City, which is 3 times larger than Armenia, but it's the only sort of analogy that I have. So I think the question is really, on the diaspora side, we don't have somebody in charge of saying, this is what we want you to do. But on the diaspora side, we have unrealistic expectations about what the Ministry of Health can do. I would like to remind the audience that our state budget for health per capita, I learned this from Shant, but then I saw it on the graphs that I put on the slides, is $60 per person per year. And the majority of that $60 does go to tertiary care and to labor costs. So very little of it is going to things that really can move the needle on health. I disagree a little bit with Shant. We've had this conversation on the side. With the fact that $60 per person, we can't cover a lot of the narrow specialty projects that some of you are working on. And I think it's okay to have those, knowing that the ministry is going to take care of this, and then the diaspora can take care of some of the niche projects. But what I would like to see happen is that every single health professional, that every single time they come to Armenia, they talk about tobacco and smoking cessation. They talk about things that are the main risk factors for the burden of disease, because all of you are trained in things like cessation counseling or things like hypertension control and things like that. So if we can, every one of us, think about putting the national agenda that has been asked and sort of presented
into the framework of whatever project you're doing, because not everybody's going to work on hypertension. That's understood. But including it in whatever it is that you're doing would be great. How about the work that you're doing in tertiary care? After discharge, what are the plans for the patients? After discharge, what are the labs that are coming in? What's the follow-up? Have they lived longer because you've been involved than they would have otherwise? Bring yourselves to think about those levels of evaluations. That's what I would ask for. I didn't really answer the question about challenges within. I think like any overworked institution in government, I think the ministry side has to decide how much time they want to dedicate as well to developing a better strategy, and we are here to help. And as you saw today, the minister is very interested in developing a better diasporan strategy. That's the first place to start. Okay. Okay, quickly. I'm agree with Kim and Chant also, but I think right now the fields that I identify that are very important is to deal with the communication and prevention for the people via the media, and I think it's a very great. It can be done for almost all the fields of the health issues. We have to make awareness for the population now. There are a lot of thought that are old thought and not exact regarding health issues, and that can be changed little by communication. The other big one is trainings. We have a real need in the field of trainings of the nurses, training of the doctors, and for both these two fields, I will stop here because there are so many, so I cannot name all of them. There are a lot of challenges, and as you saw on the slide of the minister, and as Kim said, the first point the minister pointed out was to make a strategy engagement for the diaspora within the Ministry of Health. So we are really aware that has to be improved, and that is we will help for that. And on your side, we want together to face this challenge. The first step, I repeat myself, but is to contact the Ministry of Health to see how the project is fitting. What are our priorities? Can you take them in charge? How can we work together? Շնորհակալություն, մենք ընդհատվում ենք 1 րոպե պետք է սպասենք տեխնիկական շփում Խնդրեմ։ Շատ կարճ հարցում իմ կողմից, կարծեմ պատասխան ունեցանք մասամբ, բայց նորից կուզեմ իմանալ, մանավանդ որովհետև տարբեր մոտեցումներ կան, եւ դուք այստեղ եք մի քանի ամիսներ ի վեր, անոր համար կուզեմ այս հարցը տալ։ Վստահ ասկի առաջ պատասխանած եք, բայց շատ թյուրին հարց մնե։ Ինչ են ամենաքարևոր մարտահրավերները առողջության ոլորտում Հայաստանի համար։ Ներողություն անգլերենով պատասխանեմ, but were you present at the Minister of Health's presentation this morning? No? Okay. So, I mean, very quickly. So again, not to beat a dead horse. Yeah. Sorry. Ներողություն։
մի բան պետք է ասեմ։ Ինձ թվում է պետք է կիմը ձեզ ասի, այ որ դուք նախարարին լսեք, այդ հարցը չեք տա։ I can add to that. So, yeah. Listen, here's the thing. Here's the thing. We have too many people dying in this country too early, and before they die, they're sick for a long time. We have a small population, a population that's decreasing. We have low fertility rates. We are at war with our neighbors. We need a healthy population in order to be able to fight for our right to exist. And that healthy population, as a population, the major issues that we have are heart disease, stroke, cancer, diabetes. Those are the main ones. If we want to think about the true causes of those diseases, the true causes of those diseases are behavioral. And those causes are tobacco, alcohol, lack of physical activity, lack of utilization of primary health care services. What was the other one? And diet. Oh my God, that's my thing. So if you're asking me what I think the priorities are that. And this is what I would say. If we only have $60 per person per year that we can spend on the ministry side, the diaspora should be making up the rest for those type of preventative services, and we haven't done it. For years and years and years, we came to this country and we complained about all the smoke, but we never had $1 million campaign against smoking as a diaspora. I mean, there's just been this word mismatch. And I'm not dismissing the contributions of everybody in the room and the diaspora over the years, but those contributions have not led to an increased quality of life for a longer life expectancy that's going to lead to a healthier population that can defend itself in times of national insecurity. Sorry. Շնորհակալություն։ Մենք երկու բանի մեջ համոզվեցինք, որ ճիշտ ուղղության վրա ենք, եւ երկրորդը, որը համոզվեցինք, որ այս էքսպերտները, որ հիմա եկել են խորհրդատու, որ հետ գնան Ամերիկա, Ամերիկայի նախարարին արդեն կարան խորհուրդ տան։ Այստեղ այնպես փորձ են հավաքում։ Շնորհակալություն։ Ուրեմն իմ կարծիքով համագումարի կարգավորիչները շատ մեծ աշխատանք են կատարել, որպեսզի համակողմանի արդիական բարձր մակարդակով զեկուցողները ներկալնեն ու զեկուցեն։ Դրա համար շատ շնորհակալություն։ Բայց երկու նկատառում ունեմ։ Երբ որ բան ուզում են ասեն, անջատվում։ Առաջինը, ինձ համար հաճելի չէր, լավ չէր, որ հայերենը մի տեսակ Ես հատուկ զգուշացրեցի։ Ես ուրեմն ուղեցույցում հայերենը բացակայում էր, կողքի դահլիճներում հայերենի թարգմանությունը չկար, ու ես որ անգլերեն չգիտեմ տուժում էի։ Կցանկանամ, որ հաջորդ համագումարին 50 ապահովվի հայերենն ու անգլերենն իրար հետ։ Երկրորդը, ես որպես առաջնային օղակի բժիշկ կցանկանայի, որ առաջնային օղակի զարգացման վերաբերյալ ավելի պատշաճ ուշադրություն դարձվեր ու հատկապես գյուղական բնակավայրերինը, ինչը չտեսա։ Գուցե դա նախարարության հարցներ, համագումարի կազմակերպիչների հետ կապ չուներ, բայց ափսոսում եմ, որ չկար։ Ուրեմն երրորդը, տրադիցիոն մենք մեր հանրապետությունը տասնամյակներում բարեբախտաբար հարբեցողության ու թմրամոլության առումով լուրջ պրոբլեմներ չի ունեցել, բայց հիմա ներկա պայմաններում թմրամոլությունը մեզ մոտ բավականին տարածում է գտնում ու նախարարության ներկայացուցիչների մեջ թմրամոլության մասին ընդհանրապես խոսք չկար։ Այնինչ ինձ թվում է դա խիստ արդիական հարց է, որ թմրամոլության դեմ պայքարի համար պետք է ծրագիր լիներ ու ինքն էլ խիստ հրատապ։ Ու դրան հակառակ ամբուժելի հիվանդների ցավը վերացնելու խիստ մարդասիրական պրոբլեմի շղարշի տակ կարելի ասել, որ սորոսական ծրագրերով
թմրամոլությունը ավելի շատ տարածելու, այդ օփյատաֆոբիան վերացնելու ծրագիր ներկայացվեց։ Իմ կարծիքով ոչ թե օփյաֆոբիան պետք է մեր հասարակությունից վերացնենք, այլ ընդհակառակը օփյաֆոբիան մտցնենք հասարակության մեջ։ Դա պետք է նույնիսկ հասնենք մայրական կաթ, որ մեր ժողովուրդը չունենա դրան կալել, տոլերանտությունն ապահովենք։ Ու մեկ էլ հարգելի գործընկերներ, ինձ համար ցավալի է, որ այս հարցը, երբ որ իրանք խոսացին, հետո ես ելույթ ունեցա, միայն մենակ ես էի դրան հակադարձողը։ Կցանկանայի, որ բոլորդ էլ այդ հարցով ակտիվ լինեք։ Շնորհակալություն։ Մենք շրջանային բժիշկ ունենք նաև խոսել, հրաչ։ Բարի։ Շնորհակալական խոսք եմ ուզում ասեմ, որ անձամբ ես մարզային բժիշկների կողմից, որ ես ներկա եմ եղել այստեղ, հրավիրվել եմ հովի կողմից, շատ շնորհակալություն, ակտիվորեն համագործակցում եմ հովի հետ եւ արդյունավետ է իմ գործունեության վերաբերյալ։ Այստեղ բարձր տեխնոլոգիաների մասին եք խոսում, այնպես որ գյուղական բժիշկները կամ չգիտեմ մարզային բժիշկները դեռ փշրանքներն են հələ վայելելու։ Էդ էլ որ կարողանաք, էդ էլ շատ լավ է։ Այս համագումարը ցույց տվեց, ես մի բան եմ ուզում նկատածնեմ, որ ինքը վերկուսակցական, վերկրոնային, նաև ինչի՞ չէ, վերռասայական մի հայկական համագումար է, որ կարողանում է այս ամբողջը համատեղել, առաջնային ճիշտ է, կոնկրետ առողջապահության համագումարը ստե կատարում առողջապահական խնդիր, բայց պետականության կանոնացման համար։ Եթե առողջապահությունը լավ է, բարեկեցություն է այդ երկիրը, իսկ բարեկեցիկ երկրում ով չուզեն ապրի, ինչի պիտի թողեք հեռանալ։ Շատ շնորհակալություն մեր Սփյուռքին, որ նման ուժ ունի։ Սփյուռքը հենց բառացի նշանակում է սփռված։ Եթե մենք հատ այդ Սփյուռքի այդ ուժը մենք բերենք ներկայացնենք Հայաստանին, անպայման մենք այստեղ կունենանք ոչ թե, չգիտեմ, հատուկ այդ ճրակներ, այլ մի հզոր լույս, որը, ասենք, ջահն է։ Իսկ եթե այդ լույսը ավելի հզոր լինի, մենք կունենանք լույսի ուժ, կունենանք լազեր, որը լազերով այսօր մեծ գործ անում հենց բժշկությունը։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսպիսի ուժ կա եւ կարող ենք ավելին, նաեւ պետք է օգտագործել, ինչ ասենք, գեներացնել այս համագումարի փորձը այլ բնակավարներում, ինչի՞ չէ։ Մեր ռազմական տեխնիկան, պաշտպանության մեջ, մեր դիվանագիտության մեջ։ Ես մի փոքրիկ էքսկուրս անեմ, հենց պատահական Թեհրանում եմ եղել, ես սեպտեմբեր 21-ին տոնակատարության ժամանակ, ու այնտեղ պատկերացնում եք, այդ ժամանակ մեր 3 հայկական դեսպան կային, աշխարհը ներկայացնում էր այդ օրը 3 հայկական դեսպան, մեկը Ռուսաստանի դեսպանն էր հայ, մեկը Էստոնիայի դեսպանն էր հայ, մեկը Հայաստանի, ինչա դրանք բան չունեն անելու Հայաստանի համար, քննարկելու համար հանուն Հայաստանի ոչինչ չունեն, նույնն է մեր բժիշկները, ինչի՞ չէ, չգիտեմ, Հնդկաստանի կլինի, Ճապոնիայի կլինի, Ամերիկայի, Եվրոպայի եւ այլ Ռուսաստանի բժիշկները չեն կարա միավորեն, մենք այդ գաղափարի շուրջ Հայաստանում կայուն պետականության համար նվիրված մի հատ բազմաթիվ գործեր կատարել։ Ու նաեւ շնորհակալություն, ու նաեւ շնորհակալություն այդ ուզում եմ նաեւ ազնվորել մեր Գևորգ Եղջանին, մեր Սիմոնյանին, ձեզ Արա Իսայիչ եւ մեր Վիգեն Սեփիլյանին, որ նման ծավալի աշխատանքները կարողացաք այսօր իրականություն դարձնել։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեր առաջարկները հաշվի կառնենք անպայման։ Խնդրում եմ միկրոֆոնը այստեղ տվեք։ Վիոլետա Սարգսյան, Վիոլետա բժշկական կենտրոն, կուրորտաբանության եւ ֆիզիկական բժշկության կենտրոն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել համագումարի կազմակերպիչներին, որը հնարավորություն տվեց մեզ համախմբելու ոչ միայն մեր բժշկագիտության կարևորագույն դեմքերին Հայաստանի Հանրապետությունում, այլ համախմբել ամբողջ Սփյուռքի գիտական ներուժը միասին ավելի մեծ գործեր անելու համար։ Կարող ենք միասին
ավելին անել։ Առաջին օրվա նստաշրջանի ժամանակ դոկտոր Շանթը խոսեց առաջնային օղակի մասին, ինչպես նաև հիվանդությունների կանխարգելման կարևորության մասին։ Հարցս եւ գուցե ակնարկս վերաբերում է նրան, որ ցանկացած երկրում, զարգացած առողջապահական համակարգ ունեցող երկրում ամենամեծ հարստությունը դա մարդկային ռեսուրսն է։ Պարոն Ոսկերչյանը միանգամայն իրավացիորեն նկատեց ախտորոշման կարևորության մասին։ Արդյոք առավել կարևոր չէ առաջնային պրոֆիլակտիկան հիվանդությունների, հարցս բոլոր խորհրդականներին է վերաբերում, քանի որ այդ նույն պացիենտները համապատասխան ժամանակին պրոֆիլակտիկա չստանալու պատճառով ավելի մեծ բեռ են դառնում պետության համար, ինչու, որովհետև մեր երկրում պետական պատվերով հիմնականում օգտվում են այն պացիենտները, որոնք արդեն ունեն սոցիալական խմբերում են տարբեր ընդգրկված, հաշմանդամության կարգեր ունեն եւ դառնում են ել ավելի մեծ բեռ։ Ինչ կարծիքի եք առաջնային պրոֆիլակտիկայի վերաբերյալ, նույն սիրտանոթային հիվանդությունների հետ կապված, ստրոկի հետ կապված այն պացիենտների առաջնային պրոֆիլակտիկան, որոնք հետագայում բեռ չդառնան։ Մենք չենք ուզում պետության բեռը ավելացնել, բայց կան արդյոք ծրագրեր հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ճիշտ ասած, ես կարող եմ ասեմ, որ առնվազն մի 4-5 խոշոր զեկուցումներում հենց դրան էր վերաբերվում, բոլոր զեկուցումների հենց հիմքում դրանք էին դրված, բայց եթե դուք ցանկանում եք իմանալ ինչքան են խորհրդականները տիրապետում, ուրիշ հարց, խնդրեմ։ Ես կպատասխանեմ, որտեղ ամենահեշտ հարցն է պատասխանելու։ Այո, կողմ ենք, կարծում եմ բոլորս միացան կհաստատենք, որ պետքա առողջապահական համակարգը ավելի շատ շեշտավորի առողջ բնակիչ պահելու, պահպանելու, բայց միգուցե ճիշտ չի, որ հարցով պատասխանեմ, բայց քանի որ սա կարծեմ այս զեկուցը Սփյուռք Հայաստանի հարաբերություններին, ես ձեզ հարց տամ, իսկ մեր պրոջեկտների, Սփյուռքի պրոջեկտների քանի տոկոսն է այդ փիլիսոփայությամբ առաջ գնում, որ պրոջեկտներն են, որ կենտրոնանում են քիչ առաջ նշված risk factor-ների նվազացման, screening-ային ծրագիրներին եւ այլն եւ այլն։ Իհարկե չեմ ուզում կարծիք ստեղծվի, որ չկա ովևէ մեկ, բայց կարծում եմ, եթե մենք ունենայինք մի հատ registry մեր Սփյուռքի project-ներում, կտեսնեինք, որ շատ մեծ mismatch կա նորից այդ ծրագիրների մեջ, դրանք որ գնում են դեպի կանխարգելման, առաջնային օղակ, preventative medicine եւ մնացածը։ Շնորհակալություն, Վիգեն Սեպելյան։ Ներողություն։ Նայեք, կա ներողություն խնդրեմ, տեսեք, որովհետև եթե մենք չընդհատվենք, դուք ուզում եք այս հարցի շուրջ բան ասեք։ Այո։ Դե այն ժամանակ միկրոֆոնը պետք է տանք, որ Դորգասկատ չգա։ Եվ մենք մեկ հայրենիք ունենք, սփյուռք չունենք, նույն հայերն ենք։ Երկրորդ մեկ ժողովուրդ ունենք։ Շատ ուրախ եմ այսօր 1974-ին առաջին համակումարին կանցաբահ եղած եմ, շատ հարուստ մարդ եմ ես։ Եվ 4 տարի առաջ հոս որոշեցինք, այս սրահին մեջ որոշեցինք, որ հաջորդ համակումարը 2023-ին դեղի պիտի ունենա Ստեփանագերտ։ Ես գործակցած եմ Զոյա Լազարյանի հետ, երբ ինքը նախարարն էր, երբ որ եկած էր Լոս Անջելես։
92-ին կորզակցած եմ իմ կորզագից եւ եղբայրագից Արա Բաբլոյանի հետ։ Ֆրանսացիները կորզագից չեն ասել, կոնֆրեր գսեն, եւ ինքը լավ գիտե ֆրանսերեն։ Չեմա Արա։ Anyhow, բիդի չեր գարեմ, որովհետեւ համբերություն չունի գիտեմ։ Սելիկս կարճ է, մենք Արցախի մեջ ոչ թե ռազմական համակումար պիտի ունենայինք, ոչ թե քաղաքական, այլ միայն առողջապահության համար։ Եվ ասի համասկային, համամարտկային իրավունք է, որ առողջության համար սահման չկա։ Կովիդները նախադեսելի, աննախադեսելի մարդահրավերների առջև գտնվենք։ Այս բոլորը հաղթելու համար մեկ բան կա, որ մեզ արժեք հարգելի Վարդանյան Ռուբենը ըսավ եւ ասե խորհրդանիշը համագարկ դասնյակ 20-30 աշխարհի գողմերեն եկանք մեր հայությունը պահպանելու համար առողջությունը պիտի պահպանենք ամեն բանի առաջ։ Կոնֆերանսի վերջ կոմունիկե ենք անելու WHO-ի մեր բժիշկների կողմից։ Ուրեմն, ինչ որ ըրին մեր անհատ բժիշկները այս համակումարին, ինչ որ ըրին խմբային գարույցները, 1000 պարկ աստուծո, միլիոն անգամ ամեն օր պիտի զապարեմ և պիտի վարագեմ իմ Լոս Անջելեսի կորձագիցներս, 90 տարեկան եմ UCLA եմ բգայալ, մանգապուժ եմ տերգ աշխատել։ Ներողություն, վերջացավ։ Չէ, դուք կամ փոփեք առաջի 100-ամյակը, կանցնենք երկրորդ 100-ամյակին։ Բրավո։ Չէ, ներողություն։ Ուրեմն, ամեն հարցերը ավելի թյուրին պիտի լուծվի, երբ որ մեկ համագարկ ունենանք, այս բոլոր մեր գործագիցները, աշխատագիցները ինչ որ ըրին շապոգս են ֆրանսերեն, այդ մեկ համագարկը պիտի լա մայր հողին վրա հոս մեկ միություն համահայկական բժիշկների միություն ոչ Սպիրտը հայ բժիշկ, ոչ Արցախը հայ բժիշկ, ոչ Հայաստանը հայ բժիշկ։ Եվ վերջացնեմ որ կարյակմը որ 4 տարի առաջ այստեղ հայ գանչ թերթը արձանագրեց մեծ կիրերով և նգարս և դոկտոր Չարչյանին նգարը միացնաբար։ Ասե, իմ բատկամը, իմ պարեգամներուս բատկամը Լոս Անջելեսն, միացնություն, անմիապան մենք իրարու պեր գլանք, ուշ կամ գանող ուրիշներու բեր գլանք, միանալով մենք իրարու դեր գլանք և մասիսի նման գանքուն լեր գլանք։ Բրավո դոկտոր Տաշյան, բրավո։ Մեկ վարկան, դոկտոր Սեպելյան, ես խոստովանում եմ, որ ես դոկտոր Տաշյանի հետ չէի պայմանավորվել, որ ինքը այսպիսի ելույթ ունենա, ես հասկանում եմ, որ միությունները միացնելը դեռ ճանապարհ ունենք անցնելու, բայց որ համագումարները միացնենք, ուրախ կլինենք արդեն։ Առաջի քայլը կլինի։ Խնդրեմ ձեր հարցը։ Դուք բան եք հայտարարելու, որտեղ Վիգեն Սիպելյանը հարց ունի դեռ։ Yeah, thank you very much for the panelists, and I just wanted to have a last comment that as the representative of several diasporan organizations that the message is very well heard. I promised I would put Shant on the spot again earlier this morning. I invited him, but he had already left. But the message of the mismatch has been well heard, and the message delivered from Dr. Hakimian, sometimes with one question, she can cause you to break from a full speed run and say, wow,
hold on, let me think about what I'm doing, and turn around and take the next step in a more meaningful way. And Dr. Terzan, your comments were very well received. I think the diaspora has the great will and the great capacity, but for many years, that approach of approaching the ministry and saying, what is your needs? Or approaching the ministry and saying, I have this idea, what do you think? That exercise took place. However, the direction that was given was either not the appropriate one, or our questions went on deaf ears. And in the absence of the proper guidance, then people just revert to the mean and get into their comfort zone and do what they know how to do best, which may not be necessarily what is best for the nation. And really, the assessments that you provided is spot on. And what I would want to do, Dr. Hekimian and Dr. Shekerdamian are regular participants with AMIC meetings where many organizations participate, Dr. Terzan. I would also would want to invite you as a permanent guest to all of our AMIC roundtables so you can listen and you can provide guidance on the behalf, from your expertise and on the behalf of the ministry. Whether that is received or not, we will discuss. But thank you very much for your guide, Shant. Thank you again for your very inspiring and eye-opening, and I hope everybody takes this message to heart and puts it in action. Thank you very much. Վերա Մխիթարյան Արունաբանական կենտրոն մասնագիտության բուժքույր եւ ամերիկյան համալսարանում բակալավրի ծրագրով սովորում եմ բուժքույր։ Շնորհակալություն նման հնարավորություն համար, որ մենք այստեղ ենք բժիշկների հետ։ Շատ լավ է, որ մեկու մեջ նստում ենք նաև բուժաշխատողներ, դա համարում ենք, որ մենք ձեր հետ ենք, միշտ մենք ձեր հետ ենք առանց մեր աշխատանքի ու ձեր չենք պատկերացնում աշխատանքը։ Շնորհակալություն դոկտոր Վարդուն, որ մենք ունենք այդ ծրագիրը։ Հիմա մենք ունենք խնդիր, հարցս ինչի հետ էր կապված։ Համագումարի շրջանակներում անդադ բժիշկների ծրագրեր են, բուժքույրերը անտեսված են, ճիշտ է, սա միգուցե առողջապահության հարց է, բայց համագումարի հետ կապված կարծում եմ, որ միգուցե ծրագրեր պետք է լինեն մեր բուժքույրերի հետ կապված, քանի որ բուժքույրական քոլեջները չեն տալիս լեզվի կրթություն եւ մասնագիտությունը մնում է թերի, դրա համար ոչ մեծ մասը կարող է մասնակցել նման համագումարների, իսկ ովքեր որ ուզում են մասնակցել անգլերեն լեզվով եւ մասնակցել զեկույցով, ինչը ես ունեցել եմ, ճիշտ է, գերազանց չեմ համարում, բայց փորձելու եմ աշխատել այդ ամեն ինչի մեջ։ Մենք ունենք այսօր լեզվի խնդիր եւ չեն կարողանում ընդունվել ավելի շատ ամերիկյան համալսարան, քանի որ քոլեջից է դա գալիս, բժշկական քոլեջներից, եւ մենք ունենք նաեւ, երբ որ ընդունվում ենք, ոչ նշված աշխատավարձ, որը հնարավորություն կտա, որ չաշխատել, բայց սովորել։ Այսինքն մենք էլի թերանում ենք այդտեղ։ Կան համագումարում նման ծրագրեր կամ ընդհանրապես ծրագրեր, որտեղ որ բուժքույրերի համար նույնպես նախատեսված է։ Շատ շնորհակալ եմ։ Եթե թույլ տաք ես պատասխանեմ, նախ տեսեք, այն ինչ որ այստեղ քննարկվում էր, դա բժիշկներինը չէր, հիմնականում առողջապահություն է։ Բժիշկների խնդիրները քննարկվում էին սեկցիաներում, որտեղ որ եւ քույրականը կար, եւ քույրական շատ մեծ սիմպոզիում կար։ 3 Նախ իհարկե ես ուրախ եմ, որ ամեն դեպքում ձեզ ձայն տվեցի, որ իմանայի բուժքույր եք, հաստատ պետք է տայի, որտեղ մենք միանշանակ ուզում ենք բարձրացնենք քույրական, այսպես ասած, դերը քույրերի, դա խնդիր է մեր երկրում, մենք շատ լավ գիտենք, որ այդ խնդիրը ունենք, եւ ձեզ խոստովանեմ, որ դեռ 92 թվականից ամերիկյան համալսարանի հենց սկիզբը դրվելուց, հետագայում եւ Սալպի հետ եւ տարբեր Ալինա Քուշկյանի հետ տարբեր ծրագրեր ենք խոսել, ճիշտ եք, իրավունք ունեք, բայց այս համագումարում քույրերը անտեսված չէին։ Ամեն ինչ կախված է
ձեզանից։ Եթե դուք լինեք ակտիվ, քույրական խորհուրդը, քույրական ասոցիացիան, երևի թե այս համագումարում ամենաշատ քույրերն են մասնակցում մյուս համագումարների հետ համեմատ։ Բայց ամեն դեպքում ձեր առաջարկն ու ձեր դիտողությունը մենք հաշվի կառնենք, այդ տեսեք ձեր քույրական թիմն է նստած այնտեղ։ Մի հատ էլ ձերք բարձրացրեք, հələ ձերք բարձրացեք քույրեր։ Քույրեր մի հատ ձերք բարձրացրեք։ Ողջունենք քույրերին։ Շնորհակալություն, խնդրեմ։ Արասյան, ես կարծում եմ ամփոփենք պանելը, որտեղ ամփոփեցինք եւ մենք անցնենք մեր փակման արարողմանը, որտեղ արդեն մեր ժամանակն է։ Ես շնորհակալություն հայտնեմ մեր խորհրդականներին, շնորհակալություն, անցնենք հաջորդ մեր փակման արարողությանը։ Հարգելի գործընկերներ, մինչև մենք անցնենք փակման արարակարգին, ես ուզում եմ ամփոփել այն գործունեությունը, որ մենք արեցինք կոնֆերանսից դուրս, որպես խումբ բժիշկների եւ ի վերջո մենք եկանք մեր ուրեմն եզրակացությանը եւ պարոն Բաբլոյանը կկիսի այդ մեր կարծիքը եւ կներկայացնի այն կոմունիկեն, որը պատրաստված է բժիշկների ամբողջ կոնֆերանսի բժիշկների կողմից դեպի WHO կապված Ղարաբաղի հարցով։ Դուք տեսնում եք, որ լինում էր օրեր, երբ որ մենք 20-25 րոպեով կամ 1 ժամով դուրս էինք գալիս շենքից եւ խումբ աշխատում էինք, մեծ խումբ բժիշկներ այցելեց Արցախի ներկայացությունը եւ քննարկեց այն կարևոր մասերը, որ մենք պետք է քննարկենք ամերիկյան դեսպանի հետ։ Բրիֆինգից հետո ամեն մեկը պատմեց ուրեմն որտեղից է եկել, ինչ ա եղել եւ դեսպանը չէ, ինքը արտգործնախարարը ներկայացրեց այն կարևոր մասերը, որ մենք պետք է անպայման ոչ թե մենակ ամերիկյան դեսպանի մոտ բարձրացնենք, այլ որպես դեսպաներ, երբ որ մենք գնում ենք մեր երկրները, մեր համապատասխան սենատորների եւ գուբերնատորների հետ խոսենք։ Դրանից հետո կայացավ 8 հոգանոց հանդիպում ամերիկյան դեսպանի հետ, որտեղ քննարկվեցին շատ ուղիղ խոսակցություններ եւ ամեն մեկս ներկայացրեց իր կարծիքը, իր միտքը, որ սա crisis է, այլ ոչ թե ինչ որ իրավիճակ, եւ մենք ստացանք պատասխաններ դեսպանից, անշուշտ այդ պատասխանները չէին կարող դիպլոմատիկ պատասխաններ էին, բայց մենք հասկացանք մեր հետագա գործունեությունը։ Մենք ենք եւ մեր սարերը կազմակերպության հետ աշխատելով մենք պատրաստեցինք մի կոմունիկե, որը դոկտոր Բաբլոյան ավելի կասի հիմա դրա մասին եւ մենք կփորձենք կարդալ այսօր եւ ստանալ ձեր իրավունքը եւ ստորագրելու բոլոր բժիշկների կողմից այսօր կոնֆերանսին, որ այդ կոմունիկեն մենք ուղարկելու ենք WHO ներկայացնելու մեր կարծիքը, հայ բժիշկների կարծիքը այն կրիզիսի մասին, որը հիմա Ղարաբաղում է։ Դոկտոր Բաբլոյան, երկու խոսք ասեք սրա մասին եւ կնյազը կկարդա կոմունիկեն։ Շատ լավ։ Երևի թե այսպես խոստովանենք, որ մենք ունենք Արցախի արտգործնախարար, մենք ունենք Արցախի ներկայացություն եւ մենք այսօր հասկացանք, որ մենք ունենք Արցախի ներկայացուցիչներ այստեղ, մենք բոլորս Արցախի ներկայացուցիչներն ենք առողջապահության առումով որպես պատասխանատուներ։ Այս առումով իհարկե մենք պարտավոր ենք մեր ձայնը բարձրացնել եւ շատ կարևոր է, երբ որ քաղաքական գործիչները կամ դիպլոմատները, արտգործնախարարները ինչ որ բաներ են խոսում, դա ընդունվում է որպես դե իրենց աշխատանքն է, իրենց գործն է։ Բայց մեր խոսքը պետք է լինի բժշկական, գրագետ, որ ամեն մարդու ամեն ուղիղի բջիջին հասնի, որ նրանք ովքեր լսեն մեր խոսքը ներքին պատասխանատվություն զգան այն երեխաների այն մարդկանց համար,
ովքեր այսօր Արցախում են։ Դրա համար ես խնդրում եմ պարոն Սարոյան ներկայացրեք այն, ինչ որ մենք ուզում ենք ներկայացնենք մեր համագումարի անունից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն դոկտոր Թեդրոս Ադհանոմ Ղեբրեյեսուսին 8 հուլիս 2023 թվական։ Հարգելի դոկտոր Թեդրոս, մենք Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարին մասնակցող բժիշկների միջազգային խումբը գրում ենք ձեր ուշադրությունը հրավիրելու Լեռնային Ղարաբաղում Արցախում շարունակվող ծանր հումանիտար իրավիճակին։ Ինչպես գիտեք, 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Լեռնային Ղարաբաղը գտնվում է Ադրբեջանի կողմից իրականացվող շրջափակման պայմաններում։ 120,000 մարդու կյանքը, այդ թվում 30,000 երեխաների և հազարավոր հաշմանդամների կյանքը կտրուկ վատթարացել է։ Մեր հայրենակիցներն այնտեղ պայքարում են օրվա հացի համար և չունեն տարրական բժշկական ծառայություններին հասանելիություն։ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են անտեսել շրջափակումը վերացնելու միջազգային հանրության կոչերը և արհամարհում են Արդարադատության միջազգային դատարանի համապատասխան որոշումը։ Ադրբեջանի գործողությունները տեղի են ունենում միջազգային իրավունքի խախտմամբ։ Այդ գործողությունները հակասում են նաև Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի հայտարարությանը։ Վերոնշյալ հայտարարությամբ ամրագրված է անարգել երթևեկության ապահովումը Լաչինի միջանցքով, որը կապվում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի և մնացած աշխարհի հետ։ Սակայն արդեն 6 ամիս է, ինչ Ադրբեջանը ապօրինի և դաժան շրջափակում է իրականացնում, թույլատրելով միայն անհրաժեշտ դեղամիջոցների ընդամենը մի մասի մուտքը Արցախ և միայն ծայրահեղ ծանր հիվանդների տեղափոխումը Լեռնային Ղարաբաղից Հայաստան Կարմիր խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ։ Տառապանքներն ուժեղացնելու նպատակով Ադրբեջանի զինված ուժերը մշտապես թիրախավորում են Լեռնային Ղարաբաղում խաղաղ քաղաքացիներին։ Ալիևի ռեժիմը դադարեցրել է բնական գազի մատակարարումը, սաբոտաժ է արել և արգելափակել բարձրավոտ էլեկտրահաղորդման գծի վերանորոգումը, որն ապահովում էր Լեռնային Ղարաբաղի էլեկտրաէներգիայի հիմնական մասը։ Միջհումանիտար ճգնաժամն Արցախում խորանում է, Ադրբեջանի ավտոկրատ ղեկավարը չի թույլատրում մարդասիրական և փաստահավաք առաքելությունների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Որպես Հիպոկրատի երդման հետևորդներ, մենք չենք ընդունում որևէ իրավիճակ, որը խախտում է մարդու բժշկական օգնության հասանելիության հիմնարար իրավունքը։ Սույն նամակով մենք խնդրում ենք ձեզ անել ձեր լիազորությունների շրջանակում հնարավոր ամեն բան և օգտագործել կազմակերպության բոլոր լծակները, դադարեցնելու Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի անմարդկային շրջափակումը։ Մենք ակնկալում ենք Առողջապահության համաշխարհային կազմակերպության հռչակած արժեքներին համապատասխան արդյունավետ գործնական միջոցների ձեռնարկում ուղղված Լեռնային Ղարաբաղի մարդկանց տառապանքների թեթևացմանը և ռեպրեսիվ Ադրբեջանի շարունակական ագրեսիայից Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների պաշտպանությանը։ Հարգանքով Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարի անունից։ Հարգելի մասնակիցներ, հնչած տեքստին ձեր համաձայնությունը արտահայտելու համար խնդրում ենք բոլորին ձեռք բարձրացնել։ Միաձայն դահլիճում արկա բոլորի կողմից։ Շնորհակալություն։ Կան այլ առաջարկություններ ավելացնելու, կարծում եմ, որ տեքստը բավականի այսպես համապարփակ ամեն ինչ ներկայացրած է։ Հարգելի գործընկերներ, ես մեր բոլորի անունից ուզում եմ ասեմ, որ իրավունք եմ վերապահում, քանի որ 3 տարի աշխատել եմ Համաշխարհային առողջապահության կազմակերպության ստիրինգ կոմիտեում երեխաների դեռահասների առողջության առումով Ժնևում, 3 տարի աշխատել եմ եվրոպական Կոպենհագենում, եվրոպական ռեգիոնալ ստենդինգ կոմիտեում և 3 տարի աշխատել եմ Համաշխարհային առողջապահության կազմակերպության էկզեկյուտիվ բորդում ամենաբարձր մարմինում։ Եվ ես գտնում եմ, որ մենք դրա իրավունքը ունենք և մեր նամակը պետք է հասնի այնտեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Շնորհակալություն եւ մենք անցնում ենք ամենահաճելի պահին, կարծում եմ, որտեվ սրանից հետո գալադիներն է, մենք անելու ենք ֆորմալ փակում։ Ես կներկայացնեմ մի քանի սլայդ, ես կխնդրեմ իմ օրկոմիտեի մարդկանց առաջ մոտիկանան, որտեվ ես խնդրել եմ ամեն մեկին կներկայացնի իր մասը եւ սլայդերը կարող ենք դնել փակման սլայդերը։ Ոնց որ հիշում եք 3 օր առաջ կամ 2 օր առաջ մենք արդեն թվում է 1 շաբաթ ենք աշխատում, այնքան տեմպով ենք աշխատել։ Մոտիկացեք, նստել եք, շատ լավ։ Մենք կամփոփենք այսօրվա ուրեմն մեր կոնֆերանսը։ Դուք հիշում եք այս սլայդը, երբ որ մենք ստեղծեցինք on-line եւ հասկացանք, որ բավական շատ սպասելիքներ ունենք, networking-ը եկել է առաջ, որտեվ networking-ը ամենահաճախ կրկնվող խոսքն էր, եւ ես կարծում եմ գոնե networking-ը մենք կարողացել ենք ապահովել, անշուշտ ոչ թե մենակ networking, այլ նաեւ բոլոր մյուս այն խոսքերը, որ գրված էր այստեղ։ Արդյունավետ էր կոնֆերանսը, դուք մոտիկանում եք առանձին ասում եք այսպիսի կոնֆերանս չի եղել, լավագույնը, կարծում եմ չեք հաճոյանում, որտեվ մենք էլ ինքներս համոզված էինք, որ այս մեծ խմբով աշխատելով մենք փորձեցինք նախկին կոնֆերանսների փորձից ելնելով այս կոնֆերանսը սարքել ավելի Հայաստանի եւ Արցախի համար նվիրված հարցերին եւ այս կոնֆերանսը փաստորեն այդ հարցերը կարծում եմ լուծեց։ Հիմա գնանք դեպի ոնց որ այն update-ը, որ մենք արեցինք, մենք ունենք կոնկրետ հիմա ստատիստիկաներ, 518 ռեգիստրացված մասնակից, որոնք եկել են այստեղ, ռեգիստրացվել են, ստացել են իրենց բաժերը, 380 abstract-ը ֆիքսված թիվ էր, 23 satellite սիմպոզիումը կայացել է եւ հիմա երկու վերջինն է գնում, մեկը կարդիոլոգիան է, մեկը պաթոլոգիան է, 5 կլոր սեղան, շատ կարևոր ինֆորմացիաներով մենք 2 հոգի ունենք, որը կներկայացնեն իրենց արդյունքները կլոր սեղաններից, 2 satellite կոնֆերանս, եթե դուք հիշում եք 2 օրն էլ այս դահլիճը ժամը 2-ից հետո 300-400 հոգի մարդ էր, կարծում եմ եւ հենարի եւ քաղցկեղի սիմպոզիումներում եւ social event-ի վերջը, որ լինելու այսօր մեր գալադիները Գառնիում, կարծում եմ կամփոփի մեր այս կոնֆերանսը։ Ես հիմա նորից ուզում եմ ձեզ խնդրեմ, որ դուք նորից անեք, սկանանեք այս կոդը եւ պատասխանեք մի հարցի, հա? Հարցը կարող եք ներկայացնել նորից, հետ գնացեք in a 2 words հարցը what 2 words come to your mind to describe your experience at the conference երկու խոսքով ներկայացնեք այն ինչ որ այս կոնֆերանսից դուք ստացել եք 2 րոպե ես սպասեմ եւ արդյունքները հիմա կամփոփենք եւ մենք կտեսնենք մեր սպասելիքները եւ իրականացված արդյունքը inspiration billing networking industry insight գալիս են պատասխանները connective no mismatch eye opening work together hope որը շատ կարևոր է եւ կարծում եմ այս hope-ով մենք կավարտենք այս կոնֆերանսը եւ կփոխանցենք այս hope-ը մյուս մեր կոնֆերանս կազմակերպիչներին եւ նախագահներին, որ այս hope-ը շարունակվի եւ գնա առաջ։ Շուշանիկ, շնորհակալություն, փակում ենք փուլը եւ գնում ենք առաջ։ Ամփոփելով մեր ուրեմն գործունեությունը ես կուզենայի կարող ենք slide show-ն դնենք։ Slide show-ը 518 մասնակից, Հայաստանից 345 հոգի մարդ։ Ոչ մի կոնֆերանսի ժամանակ մենք 345 հոգի Հայաստանից չենք ունեցել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բոլոր կազմակերպություններին եւ սպոնսորներին, որոնք աջակցեցին եւ ֆինանսավորեցին շրջաներից եկած մեր բժիշկներին, Հայաստանի բժիշկներին, այն կազմակերպությունները Հայաստանում, որոնք ի սկզբանե որոշեցին, որ իրանք մասնակցում են, առանց ոչ մի խնդրի, խոսք տվեցին, արեցին ռեգիստրացիաները եւ բերեցին իրենց մասնակիցներին։ Ուկրաինայից 7 մասնակից, դոկտոր Բազարջյան, շնորհակալություն ռեգիստրացիայի համար, 7 հայ, Ուկրաինա այս դժվար պայմաններում կարողացան գան, մասնակցեն եւ ակտիվ լինեն այստեղ։ Անշուշտ դուք հասկանում եք, որ Միացյալ Նահանգները 84-ը, որը մաքսիմալն է բոլորիս կոնֆերանսներից, անկախ նրանից որ տարիներին էր, մենք ունենք 84, Իրանից ունենք 2 հոգի, Իսպանիայից, Ռուսաստանը 29 էր, ցավոք սրտի Ռուսաստանի քանակը իջավ, եթե մենք նայում ենք
Ֆրանսիայից 4 հոգի, Ֆրանսիայի ներկայացնում է համբարը, Լիոն Յումաֆը, եւ Լիլիթ Անշուշտ, որը մեր համար զարմանալի է, որ Փարիզը ակտիվ չի, Կանադան 19 հոգի, շատ ուրախ են Կանադայի խմբի համար, ակտիվ խումբ է, եւ Արգենտինան, Ավստրիան եւ Գերմանիան մի հոգի։ Մենք սկսեցինք մեր կոնֆերանսը ասելով, որ մենք նվագախումբ ենք եւ նվագախմբի մեջ կան ուրեմն առաջի ջութակներ, ալտեր, դիրիժորներ։ Մենք հասկացանք, որ այս նվագախմբի մեջ կան շատ դիրիժորներ, շատ առաջի ջութակներ, բայց ամեն դեպքում ստացվեց, կարծում եմ, եւ մայստրոյի հետ հանդիպման ժամանակ, երբ որ մենք ունեցանք համերգ, հանդիպելուց հետո երբ որ բարեգործական համերգ արեցինք Ղարաբաղի համար, ես հիմա կկանչեմ այստեղ մեր նվագախմբի անդամներին։ Սամսոն, եթե մոտիկ ես, ասես բանի մասին, abstract book-ի եւ բոլոր մյուս գիտական մասին։ Բարև ձեզ, գիտական մասը ամփոփենք այսպես, մենք ունեցանք բավականին ներկայացուցչական գիտական խորհուրդ, 120 մասնագետ տարբեր դաշտերը ներկայացնող, ունեցանք բավականին լայնածավալ եւ պլենար սեսիաներ, 12-ն էին դրանք, օրալ սեկցիաներ, բանավոր զեկույցների ամենատարբեր մասնագիտական դաշտերը ներկայացնող 26 եւ ընդհանուր абստրակտների թիվը 386, օրալ պրեզենտացիաները մոտ 250 եւ պոստերները 27։ Մենք այս տարի կարելի ասել նաեւ, որ նոր ֆորմատի պոստեր պրեզենտացիա ունեցանք, որը որ կարծում եմ հետաքրքիր էր եւ հետագայում կկիրառենք։ Ասեմ, որ կներեք, այս նյութերը տպագրվեցին հավաքածուն որպես հավելված Armenian Journal of Health and Medical Sciences ժուրնալի, որը պաշտոնական գիտական հանդեսն է Առողջապահության ազգային ինստիտուտի եւ այն ընդգրկված է բոգի ցուցակում որպես նյութերի տպագրության ընդունված հանդես։ Երևի թե այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սամսոն, եւ կարծում եմ դու արդեն պատրաստի գիտքարտուղար ես մյուս կոնֆերանսների համար, անկախ նրանից որ ֆորմատնա գիտես բոլոր հարցերը կարող ես պատասխանել կապված այս կոնֆերանսի։ Շնորհակալություն։ Մենք անցնենք round table-ներին, ունեցանք շատ հետաքրքիր Maternity Health in Armenia, դա փակ քննարկում էր նախարարության կողմից հրավիրված, մոդերատորը Սամվել Բադալյանը անցկացնում է օրոգինեկոլոգիայի սատելայտ սիմպոզիումը այստեղ չի, բայց կարծում եմ նա կամփոփի իր արդյունքները եւ կներկայացնի արդյունքները նախարարության։ Մենք ունենք երկու ներկայացուցիչ, որին ուզում եմ մեկ խոսքով David, 2 words about your round table in the clinical trials. Ես հիշում եք առաջի օրը ասեցի, որ clinical trials-ը Հայաստանում կարևոր դեր պետք է ունենա ապագա 5 տարիների ընթացքում։ David Եսայանը FDA-ի երկար տարիներով աշխատած մասնագետ է, օնկոլոգ է, եւ խնդրեցինք ինքը ղեկավարի, ունենք մոտ 30 մասնակից, տարբեր CRO-ներ, տարբեր principal investigator-ներ եւ իրանք ունեն հիմա ասելու բան կապված բանի հետ։ David, thank you. We don't just tell the results. So we had a round table, and based on that, there was general agreement among the participants, about 35 people crowded into the room, that we needed to advance clinical trials and clinical research in Armenia. Based on that, we are establishing the Armenian Association of Clinical and Translational Research. There will be a distribution list. Anyone else who would like to join this group, please feel free to contact me during the rest of the conference. We will be developing a strategic plan over the next year, and we plan to have meetings, virtual meetings or hybrid meetings once a year. We already have a set of goals for the first year and a project set of goals for the next 5 years. Thank you very much. Thank you, David. Incredible work, and it was a group of people working on this, and I'm really, really happy. I don't know if the vegan is here about the telemedicine. Is it here? If he's here, he can tell us a few words. No, he's not here. Okay, we are going to the satellite symposium. I will just give you an overview. 23 different, from basic and translational science to the student
conference in the Oncology Institute, from cardiology to the dentistry, from a pediatric dermatology to the pathology, which was 2 days. Incredible group of people, everybody saying the knowledge which they transfer, they couldn't get from anywhere. During the small conferences, you not get this knowledge. And Aramais will present more details about numbers of the participants in a different slide set. And another thing, you saw that during the meeting today, somebody collapsed. I don't know if anybody saw that when the minister was talking, somebody there get a collapse because of the hot weather, because of the, and 5 people who can do emergency medicine, who can do CPR went. We did, nobody even can understand that something going on. So I just want to mention, there is some biases. My wife, she is an emergency physician. She is doing a big program in a CPR and developing emergency medicine, but this is something what happened with us during one of the dinners. First dinner at the restaurant, one of the team member, she collapsed. And we all together, in 5 minutes, Dr. Bablean told us, that's why I'm opening, I'm not telling the patient's name, of course, but in 5 minutes, we have an IV, we bought from a pharmacist, you know, there is a lot of pharmacies anywhere. Our anesthesiologist, Rafi, put a very small gauge catheter. Sharon first starting a CPR, but finally we'll find out there's a pulses. In 5 minutes, she has a tea, Coke, and in 2 hours, she went home, no problem. Emergency medicine is important, CPR important. We need to do as much as possible. It might be 100 organizations doing this, but it needs to be coordinated. You need to have a similar curriculum. You cannot do in one place one another. So this is a slide which I put to show how the medicine is important and how the medical doctors working in a very usual situation and I have 100 emergencies on the planes, in the restaurants, who is choking. So we know this is important stuff. And this is our organizing committee, of course. I just coming back to our musical group. This is an incredible team of people. I want to thank you all. And last time we don't have a Dr. Sogoyan. He's here. He's representing Armenian Medical Association. He will give 2 words about how his meeting went. We have a Dr. Makartic Avakian, who was coordinator with the coordination with the Russia doctors. He's not here, but he was at the morning. But Dr. Avakian also take a big role in organization. Armenian, եթե դժվար չի, report-ը. Շնորհակալություն, շատ չզբաղացնելու համար, ասեմ, որ հայկական բժշկական ասոցիացիայի անդամ շատ կազմակերպություններ սատելիտ սիմպոզիումներով էին հանդես եկել, եւ նրանք, ովքեր որ սատելիտ սիմպոզիումներում չկային, առանձին պանելի հնարավորություն տրվեց եւ յուրաքանչյուրը ներկայացրեց իր արածները, համագործակցությունը, հաջողությունները, նաեւ հատուկ սլայդեր պարտադրված, որ պատերազմի ժամանակ ինչ են արել եւ Արցախի համար ինչ են արել։ Ցեկուցողներն են օստեոպարոզի հայկական ասոցիացիան, դյարդաբանների հայկական ասոցիացիան, ցավերի ուսումնասիրման հայկական ասոցիացիան, մաշկավեներաբանների հայկական ասոցիացիան, գաստրոենտերոլոգների հայկական ասոցիացիան, հոգեբույժների հայկական ասոցիացիան եւ հայկական բժշկական ասոցիացիան ամփոփեց այս աշխատանքը, շատ կարեւոր է այս ձևաչափը, որը նախաձեռնողը Եղջան Գևորգն էր 19 թվականին, երբ որ ասոցիացիաների առանձին պանել ստեղծվեց, ընդ որում դա էլ նաև նախաձեռնություններից մեկը հանդիսացավ, որի շուրջը հետո ձևավորվեց արդեն ասոցիացիաների ասոցիացիա դարձած բժշկական ասոցիացիան։ Այս գործելավոճը վստահ եմ կշարունակվի եւ մենք նոր հաջողություններ կարձանագրենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմեն, ես կխնդրեմ Արամայիսի սլայդերը միացնեք, ինքը շատ շուտ սատելիտների մասին կխոսի, որտեղ կարևոր են։ Շնորհակալություն, ուղղակի շատ շուտ չի լինի խոսել, որ 23 սատելիտ սիմպոզիում ա եղել եւ կարելի ասել 6-րդ իմկա կոնգրեսը վերածվել է արդեն բժշկական փառատոնի, եթե կարելի այդպես ասել։ Ոնց է փոխում։ Տեսնում եք այս քարտեզը, սատելիտ սիմպոզիումները սկսվեցին հուլիսի 1-ից, երբ դեռ բացումը արված չէր աշխարհի հայ բժիշկների կոնգրեսի եւ դեռ շարունակվում է եւ ավարտվել է հուլիսի 13-ով։ Այստեղ քարտեզագրումով ներկայացված է թե որ օրը
ինչ սատելիտ սիմպոզիումներ են տեղի ունեցել եւ տեղի ունենալու։ Հուլիսի 1-ին ունենք ակնաբուժությունը Նունե Եղիազարյանի կազմակերպմամբ, iCare Project-ը բացումը արեց աշխարհի այբիժների կոնգրեսի եւ Double Tree Hilton-ում տեղի ունեցավ ակնաբուժության սատելիտ սիմպոզիումը առկա 112 մասնակիցով եւ on-line 141 մասնակիցով։ Ուզում եմ նշեմ, որ Արցախի համար հատուկ սատելիտ սիմպոզիումներից 10-ը, որը ընտրել էին առողջապահության նախարարությունում, հեռարձակվում էր Zoom հարթակով եւ Արցախի մասնագետները on-line տարբերակով մասնակից են եղել սատելիտ սիմպոզիումներին։ Հուլիսի 2-ին բուժքույրական կաթվածի խնամ քաղաք Երևան 15 մասնակից, հուլիսի 3-ին ուսանողական սատելիտ սիմպոզիումը բազմամասնագիտական բժշկություն 64 մասնակից, հուլիսի 3-ին հերիատրիկ պալիատիվ խնամ 105 մասնակից, թվային առողջություն հուլիսի 4-ին 65 մասնակից, ոսկրային զանգվածի կորուստ օստեոպարոզ, կազմակերպիչները Վարդա Բաբալյան, Ջոն Բիլեզիկյան, 320-350 մասնակից, հուլիսի 4 ընդհանուր բուժքույրական գործ 200-ից ավել մասնակից, հուլիսի 5 ալերգոլոգիա 140 մասնակից, հուլիսի 5 արյունաբանություն 106 մասնակից, հուլիսի 5-ը մեր մոտ շատ հարուստ էր սատելիտ սիմպոզիումներով եւ եւս վերարտադրողական բժշկություն հուլիսի 5-ին 120 մասնակից, մանկական մաշկաբանություն 90 մասնակից, հերիատրիա 74 մասնակից, մանկական ոսկրահոդային ինֆեկցիաները եւս հուլիսի 5-ին տեղի ունեցավ 80 մասնակից, առկա 70 on-line, հիմնարար եւ թարգմանչական հետազոտության կենսաբժշկագիտություն 70 մասնակից, հուլիսի 6-ին առողջության առաջնային պահպանում 110 մասնակից, ներքին բժշկություն հուլիսի 7-ին 209 մասնակից, ուռուցքաբանություն, որը Մարիոտում տեղի ունեցավ 200+ մասնակից, ցիստիկ ֆիբրոզ հուլիսի 7-ին 70 մասնակից, ախտաբանությունը 2 օր էր հուլիսի 7-ին եւ այսօր 102 մասնակից, առաջի օրը այսօր դեռ տվյալ չունենք կիմանանք, հուլիսի 8-ին հիմա զուգահեռ հոլիդեյինում սիրտանոթային սիմպոզիումն է տեղի ունենում, մասնակիցների քանակը արդեն կիմանանք, ատամնաբուժությունը Էրիտ Պլազայում էլի օրվա վերջ կիմանանք վերջնական ինչքան մասնակիցներ են եղել, ուրոգինեկոլոգիան Իզմիրլյան բժշկական կենտրոնում է հիմա տեղի ունենում Գորշադյանի եւ Սամվել Բադալյանի կազմակերպմամբ, հուլիսի 10-ին ունենալու ենք ընդհանուր բուժքույրական գործ արդեն Գյումրիում, Երևանից դուրս, Գեղարուս Ստեփանի կազմակերպմամբ, հուլիսի 10-ին ռևմատոլոգիա եւ ներքին հիվանդություններ, Արսեն Մեկինյանի կազմակերպմամբ, Սանտե Արմենի կազմակերպության ղեկավար, հուլիսի 11-ին էլի բուժքույրական սատելիտային սիմպոզիում է լինելու կաթվածի խնամ Գյումրիում եւ հուլիսի 13-ին վերջին սատելիտ սիմպոզիումը տեղի կունենա ընդհանուր բուժքույրական գործ քաղաք Իջևանում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն Արամայիս, մի երկրորդ պատրաստի մասնակիցը հետագա կոնֆերանսների համար, ոնց որ դուք հասկացաք, մենք մեր սուկսեսորներին պատրաստում ենք, մենք չենք ճնշում, մենք բերում ենք դաշտ եւ աճացնում ենք եւ այս մարդիկ հետագա մեր ապագան են։ Մենք այս մարդկանց պետքա տանենք առաջ, որ իրանք ամեն ինչ անեն։ Եվ ի վերջո մենք եկանք հասանք եզրափակմանը, պետքա կանչենք բոլոր կամավորներին, մարդիկ, որոնք մեր հետ աշխատել են, կազմակերպված եկեք, ժողովուրդ։ Ես ուզում եմ, Փաստորեն ես կամավորների մեջ եմ մտնում։ Փաստորեն նախկին տարիներում մենք
օգտագործում էին կամավորական ուժը, բայց դա կազմակերպված չէր, խնդրում էին Բորթրայտ Արմենիային, մյուսին ծանոթ երեխաներ էին գալի, այս անգամ մենք ունեցանք կազմակերպված գործ, Բիլ Արմենիա կազմակերպության ղեկավարը որտեղ է Տիգրանը մեր հետ էր, նա կազմակերպեց գործ, որը դուք տեսնում եք 45 եւ ավել կամավոր օգնում էին տարբեր տեղերում, սատելայտներում, միջանցքներում, նրանք բոլորը, կարծում եմ, բոլորը ճիշտ եմ ասում, բժշկական, մեծ մաս, առողջապահական ուսանողներ են, ոչ միայն Երևանի պետական բժշկական, այլ ես խնդրել եմ, որ ընդգրկված լինեն բոլոր բժշկական բուհերը, որ լինի equal ամեն ինչը, եւ դուք տեսնում եք, մենք հիմա ունենք այս գործը, որը հետագայում իրանք ապագա կազմակերպիչներն են կոնֆերանսի, մենք ունենք այլազգի հնդիկ ուսանողներ ունենք, շատ շնորհակալություն, թարգմանում էին, գնում էին аэропорт, մարդիկ շնորհակալություն։ Եվ կազմ կոմիտեն այսօր որոշեց մեր բոլոր կամավորներին հրավիրի ինչ-որ միտեղ եւ իրանք նշեն այս լավ գործը, որ իրանք մեր հետ արել են։ Այսօր իրանք նշել են։ Այսինքն իրենք ունենալու են իրենց գալադիները։ Այո։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Գիտական գործ։ Մոր ինձ հիշացնում եմ, որ գիտական խմբում էլ մենք ունենք բավական երիտասարդ խումբ բժիշկների, արձինատորների, որը օգնում էին Սամսոնին օգնում էր մի խումբ 12 հոգի էին абստրակտների վրա, ուրեմն ծրագրի վրա էր աշխատում, մեկը պատասխանում էր իմեյլներին, մյուսը անում էր մեծ գործ, նաև խմբագրերին եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, Դավիթ Աբրամյանը իմ առաջվա արձինատորն էր, հիմա գլխավոր խմբագրի տեղակալն է, եւ Հայկ Միլիտոնյանը, որոնք այդ ժուրնալը սարքեցին։ Մենք սրանով ամփոփեցինք եւ ուզում եմ օֆիցիալ համբարձում դու փակես կոնֆերանսի շատ խոսացի օֆիցիալ հայտարարի փակումը։ Ներողություն Արսանջ, դուք եք։ 6-ի փակումը։ Օֆիցիալ ես իրականում չեմ փակում, ես ուղղակի իմ իրավունքից օգտվեմ իմ կողմից էլ հայտնեմ շնորհակալություն ամեն ինչի համար, մասնակցության համար, համագործակցության համար, բայց այդ իրավունքը մեծ սիրով փոխանցում եմ պրոֆեսոր Բաբլոյանին, այդ մնացածը կանի։ Շատ լավ, շնորհակալություն։ Դուք համոզվեցիք ինչպես միշտ, նույնիսկ վոլոնտյորները գալադիներ էր, իսկ գիտաշխատողներին ոչինչ։ Ուղղակի բանավոր շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, եւ ահա մոտեցավ ավարտին Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարը։ Համոզված եմ, որ դուք ունեցել եք հետաքրքիր քննարկումներ, ձեռք եք բերել նոր գիտելիքներ եւ նոր կապեր, եւ այդ ամենը իհարկե հետագայում կօգնի, որպեսզի մենք զարգացնենք այն առողջապահությունը, որը ունենք Հայաստանում եւ Արցախում։ Այս համագումարը իսկապես աննախադեպ էր։ Եվ երբ որ ես պատրաստվում էի միտեղ արդեն մինչև համագումարը ներկայացնելու, ես հնչեցրեցի մի թիվ, որ ավելի քան 2500 ինձ փորձեցին շտկել, ասել վտանգավորը, տենց թիվ մի ասա, երևի չի լինի, դուք տեսաք, որ մենք ունենք ավել քան 2500, կարծեմ մոտեցել ենք 3000-ի։ Եվ իհարկե այս համագումարը չէր լինի այսպես ճոխ, եթե չլիներ այդպիսի ճոխ մասնակցություն։ Ես ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորիդ, որ դուք այսպես հարստացրեցիք այս համագումարը ձեր մասնակցությամբ։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարին Տիկին Անահիտ Ավանեսյանին, չնայած բացակայում է, որ անձամբ մասնակցեց ռազմավարական բոլոր քննարկումներին։ Ես դա ուզում եմ հատուկ նշեմ, որտեղ իրականում մենք 6-րդ համագումարն ենք անցկացնում, մենք միշտ էլ նախարարները ակտիվ են եղել, բացմանն են մասնակցել եւ եղել է որ այլ
քննարկումների, բայց ոչ այդ քանակությամբ եւ ոչ այդ խորությամբ, ինչպես որ այս անգամ նախարարը մասնակցեց եւ ներկայացրեց երկրի քաղաքականությունը տարբեր ուղղություններով։ Իհարկե, շատ հարցեր ունենք քննարկելու, շատ հարցեր ունենք շտկելու, բայց ամեն դեպքում մենք տեսանք, որ կա ձգտում, կա պատրաստվածություն, որպեսզի համագործակցենք եւ գնանք առաջ։ Շնորհակալ եմ համագումարի համանախագահներին, շնորհակալություն եմ հայտնում։ Դուք Գևորգ Յարիջանին եւ Ամբարձում Սիմոնյանին, դուք ես չէ որ պետք է տամ գնահատական, որտեղ տեսել եք եւ զգացել եք, թե ինչպիսի հմտությամբ իրենք այս ամենը կազմակերպեցին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ինստիտուտի անձնակազմին եւ դոկտոր Ալեքսանդր Բազարչյանին, որտեղ իսկապես շատ մեծ ծանրաբեռնվածություն ընկավ ազգային ինստիտուտի վրա եւ ուրախ եմ, որ պատվով կատարեցիք այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը դուք վերցրեցիք ձեր վրա եւ իրականացրեցիք։ Այո, մենք չենք հասնի հաջողության, եթե չունենայինք մեր ադմինիստրատիվ թիմը, ինչպես որ Գևորգն ասում իրենց ասել, ադմինիստրատիվ թիմ, մի թիմ, որը աշխատում է առաջի համագումարից սկսած մինչև հիմա։ Դա այն անձնակազմն է, որը ունի 6 համագումարների փորձառություն։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնեմ մեր հովանավորներին եւ մեր գործընկերներին։ Եվ նորից նշեմ Տաշիր հիմնադրամը, որը մեր գլխավոր գործընկերն էր, եւ բազմաթիվ հովանավորներ, որոնց դուք արդեն ճանաչեցիք, եւ առանց նրանց աջակցության մեզ համար իհարկե շատ դժվար կլիներ։ Եվ իհարկե նորից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին, որովհետև առանց ձեզ մենք չենք կարող ասել, որ միասին կարող ենք ավելին։ Սիրելի բարեկամներ, մենք ձեզ սպասելու ենք 4 տարի հետո, 2027-ին հուլիսին, Հայաստանի 7-րդ միջազգային բժշկական համագումարին, որի նախագահան քննարկվեց եւ առաջարկվեց Երևանի պետական բժշկական համալսարանի գիտխորհրդի կողմից եւ այստեղ է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանը։ Միջ ես վերջնական փակեմ մեր համագումարը, որտեղ ինձ ընդամենը 2 խոսք է մնացել որ փակեմ, ապա պրոֆեսոր Մուրադյանը ցանկություն ունի ողջունել 6-րդ համագումարը եւ վերցնել, ոնց որ ասած բանալիները 7-րդ համագումարի։ Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ես սրտանց ողջունում եմ անցկացրած 6-րդ համահայկական կոնգրեսը եւ այս խոսքի մեջ չվրիպեցի եւ կարծում եմ, որ 7-րդը պետք է լինի համահայկական առանց վերապահումների։ Ես ներկայացնում եմ պետական բժշկական համալսարանը, մի համալսարան, որը որ 100 տարի շարունակ առանց որևէ վերապահումների եղել է ամուր կանգնած մեր ժողովրդի, ինչպես նաև 40 երկրներում այլ ժողովուրդների թիկունքին։ Ես ներկայացնում եմ մի համալսարան, որը վերջին տարիներին անցավ այն բոլոր փորձությունները, որոնք բաժին էին ընկել մեր ժողովրդին, անցավ COVID, պատերազմի դաշտում թողեց իր 42 ուսանողներին, որոնք հավերժացան իրենց բժշկական գործունեության մարդասիրական մղում իրականացնելիս եւ ներկայացնում եմ մի համալսարան, որը որ ստեղծեց այդ ամենին ի պատասխան զինվորի տուն, որը այսօր համախմբել է եւ
համերաշխության, արժանապատվության մի վայր է դարձել։ Ներկայացնում եմ համալսարան, որտեղ որ փաստացի այս պահին, այս օրերին գնում է հավատարմագրման գործընթաց, այն հարցերը, որոնք այստեղ հնչում էին, մասնավորապես որակի վերաբերյալ, կարծում եմ, որ գերակա կդառնան 7-րդ համագումարի ընթացքում եւ այդ որակը պետք է լինի անկյունաքարային բոլոր բժշկագիտական քննարկումների դեպքում, որովհետեւ բժշկության համար մեկ որակը, համար մեկ խնդիրը դա որակն է։ Եվ ես ամենայն հարգանքով բոլոր հնարավոր գործընկերներին, որոնք որ կուզեին իրենց խոսքը ասել 7-րդ համագումարին, այնուամենայնիվ ձեզ խոստանում եմ, որ ամենը կանեմ, որ այդ համագումարի առանցքում լինի որակը, թվայնացրած որակը, որին արժան է Հայաստանի առողջապահական համակարգը իր անցած ճանապարհով։ Հարգելի գործընկերներ, ես ներկայացնում եմ մի համալսարան, որին վստահվել է անցկացնել այդ գիտաժողովը եւ այսօր այս մեկնարկի պահից առաջարկում եմ Վիկեն Սեպիլյանին իրար հետ անցնել այդ ճանապարհը եւ միասնական ուժերով անցկացնել այդ փառահեղ միջոցառումը։ 7-ը պետք է ավելի բարձր լինի, քան 6-ը եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պրոֆեսոր Մուրադյան, հարգելի գործընկերներ, մենք արդեն մեծ, այսպես ասած, վստահությամբ կարող ենք հրաժեշտ տալ մեկս մյուսին, իհարկե մենք դեռ ունենք երեկոյան հանդիպում, բայց գիտական մասը մեր համագումարի համարում եմ ավարտված, ձեզ բոլորին ցանկանում եմ հաջողություններ, առողջություն, խաղաղություն եւ մենք ուժեղ ենք միասին։ Շնորհակալություն։